Ես ուղիղ եթեր եմ հիմա, դու հիմա լսում ես ինձ, ես քեզ հրավեր ուղարկել եմ, հիմա դու ոնց ես։ Կարողա թակ պտի անեմ քեզ։ Հը։ Էղ տանք։ Հետինք, ավելացնում ա քեզ, հիմա ոնց է պրոցես ա գնում։ Բայց ես քեզ էլի չեմ տեսնում։ Մի րոպե։ Հա ինչ-որ մի բան կախել ա։ Բայց այս անգամ եղավ, էդինգ ա անում, մի րոպե։ Երևի։ Հուսամ կմիանանք հիմա։ Ես ապրուվ եմ արել քեզ, տես դու ուտեղ ինչ-որ բան տալիս ա քեզ, ես քեզ հաստատել եմ, դու ես այսքան չենք գնացել հլա, աչքիս ճիշտ ճանապարհի վրա ենք։ Ահա, նայ, ապրուվ, օքե, can't bring, ասում ա can't bring Հայթորոսյան on camera, guest improv-ը, ընդունեցի եմ, ընդունել եմ, ապեր։ Ահա, եղավ։ Բայց ես էսի շտ ուզում եմ երեմ սաղմիք է երեխո երեխուսան։ Դու ինձ լավ ես տենում։ Հա, բայց խնդրում ա։ Լայվի մեջ ենք։ Այո։ Շիշտ եմ։ Մենակ ես։ Մենակ ես ես Այբեր անջա։ Վերջապես ներեխուսան։ Բայց ես չեմ տենում։ Ապեր, ես կես տեր ուղիք է, հատկաց հատկաց ժորդ, մեզ էրկուսին ես տեր այգի տեսնում ենք, հատկել ենք։ Ժորդ, ես տենում եք մի բան լասեք, ես հիմա մի հատ փորձեմ։ Դու տես կարը տրերի եթե բանում։ Ես մի մուսկսեմ։ Բարի ձեզ։ Քնչում եմ աբզակ հայտին տեսնում։ Եվ մենք երկուսս ենք։ Ձայնը լավ չի մեկը գրել։ Այ հայք մեզ տեսնում են։ Դարձան իմ այլ բողը։ Հա։ Հիմա մեզի 10 հոգ են նայում, թե ես եմ ստալտեն։ Դենա։ Իսկր սատ նյասկած էլեկտրոնային հեռախոսի համբան։ Ինչ ա։ Այդոր նյասկան։ Չիլ նյասկան։ Ուրավհետև իմ միկրոֆոնը տակն եմ։ Շատ։ Հիմա լավ ա։ Կննելեք էլի, ուղղակի զայրդ կա չկար ես մի հեռախոսի, իմ հեռախոսով էի որոշել միանայի, բայց հիմա ոնց ա։ Ասում են լավ ա, ոնց որ լսվում ա, դու էլ հարցրու։ Ժողովուրդ ջան, մի հատ ասեք, զայնը լավ չէ, եղավ։ Հիմա լավ ա։ Հիմա լավ։ Հեռախոսն անջատեք արձագանք լավ։ Հետ հեռախոսը անջատ։ Եթե միացրած հեռախոս ունես, անջատի ապերը դեղից է, ինչ-որ։ Ժողովուրդ ջան, հիմա լավ եք լսում, հա, մեկը գրեց լավ ա։ Ուրեմն ավելի քան շնորհակալություն, լսվում ա, լավ չի լսվում, լավ ա Հայկ ջան, հիմա որն ա ճիշտը։ Լավը, Հայկի ձայնը լավ ա, Արմենինը չէ։ Հլա հակառակ, հիմա նաուշնիկս էլ միացած չի։ Արմենը պետք է լավ լինի, արմ երկու նաուշնիկը դու դիր, ես պրոստի իմ մյուս հեռախոսն էր։ Ճոպե, ես դայնը փորձեմ դզել, մի ճոպե։ Հեսա ես կպրոստեմ։
Հիմա խոսեմ հետ հետ ջան, հաճելը։ Հեռախոսը զայնը գալիս։ Ալո։ Հայ։ Հա, հա։ Վերջ։ Մեզ ժողովուրդ հավաքվան։ Մեզ ներում։ Ես չեմ հասկանում, բայց ինչի է երփածը։ Լավ, դի լսում։ Լավ, լավ։ Ես հավանջում ժողովուրդ ջան։ Բա հետո Bunun ne bir koku. Biz mi aç şu tesi? Şu, yere bir artı lava karak iş var bana onu. Ne yok be, canım. Լավա, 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 всё, սկսենք։ Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Ցավոք սրտի ինչ արած։ Հեշտ բան չի լինում, ամեն ինչը մեր մոտ ոնց որ վերջերս սկսելա դժվար լինել։ Եթե մեկնաբանությունների ինչ որ մեկիս դեմքին է, կարող եք մատով բրթել մի կողմ, մեկնաբանությունները դնել մի կողմ, կենտրոնանալ լսելուն ու գիտեմ, նման մի բան։ Բարև ջան, Ռուսմատ տրամադրություններից մի քիչ խառնվավ, բայց հուսանք ընթացքում փոխվենք դզբենք, ինչ ասիր։ Հա, իհարկե, ես հիմա փորձում եմ բանով սարքել, բայց գլուխը հիմա չի ստացվում, որ ավելի լավ լինի ցայնս։ Այդ մի քիչ նայեք, բայց դե փորձեմ նոր։ Ահա։ Լավ, լավ, ասում եմ, լավ ունությունները, ոնց որ լավ լսում են։ Երևի լինում սրանով, որտեղ կհասկանանք, վերջ, կարող ենք սկսել այդ։ Այս մեր այս խոսակցությունը, հետո որ արդեն բան անենք, կարելի է այս մեր խոսակցությունները կտրել, թեկուզ դու ունես YouTube-յան ալիք, նույնիսկ այդ YouTube-յան ալիքին կարելի է կտրել, արդեն ընդ էլ միանգամից ընդհանուր բուն թեման կտեղավորենք, հիմնականում կարելի է դա տարածել, որ սա սենց կամ եմ արդեն պետք է սկիզբը առաջ տան հետագային այլու համար։ Ժողովուրդ ջան, շատ հաճելի է, ես իսկապես մի քիչ լարվում էի, ցանկություն էի Արմենի հետ, քանի որ ես Արմենի հետ վերջերս հաճախ նաև զրուցում եմ Հայաստանի իրող ներքաղաքական, արտաքին քաղաքական մեծ խնդիրների մասին, Արմենից մի շարք հետաքրքիր վերլուծություններ եմ լսում, նաև շատ ժամանակ Արմենին առաջարկում էի, ասում էի լավ կլինի, որ այն ինչը մենք խոսում ենք, նաև խոսանք հանրության համար, շատ ուրախ կլինի ժողովրդը տեղյակ լիներ այն ամենից, ինչ վերլուծումը Արմենը, նաև երբեմն ես տրամաբանում եմ, ու առայժմ ինչքան կարելի ասել, շատ քիչ ենք սխալվել, չգիտեմ, մեծամտությունն է դա թե ինչ է, բայց հիմնականում ես Արմենի վերլուծությունները շատ եմ լսում, շատ ողջունելի է, շատ ուրախ եմ, որ առիթը նման ձև ստացվեց եւ բոլորով կարող ենք միասին զրուցել։ Քանի որ հիմա ընդհանուր թեման կարող է ու թեմաները շատ են, բայց մեկնաբանություն գրելը կարող է ձեզ խանգարի նաեւ լսելու կամ ինչ որ մի բան, մի խոսքով աշխատեք, մենք ողջունենք, իսկ վերջում եթե ինչ որ հարցեր լինի, մենք անպայման մեկնաբանություններն է կնայենք։ Շնորհակալություն։ Արմեն ջան, հարցերը Հայաստանի Հանրապետություն եւի տեղյակեք, որ շատ-շատ է, խնդիրները շատ-շատ է։ Այո։ Բայց կարելի առաջի մոտ ես հարցերը նշել եմ, ես ցանկանում եմ նախ առաջինը մենք խոսենք գերիների մասին, քանի որ մենք այսօր մեր միակ ցավալի կողմը ներկա պահին, որ կարելի է լուծել, դա գերիներն են, որովհետեւ այն ինչը տեղի ա ունեցել, արդեն տեղի ա ունեցել, բայց գերիների հարցը մնացել է։ Հիմա ըստ քեզ ո՞նց ես դու տեսնում ես մեր իշխանությունը ինչպես պետք է լուծի գերիների հարցը, որ երկրների միջոցով կարելի է լուծի, եւ կցանկանայի նաեւ քո կարծիքը, որին նաեւ ես կմիանամ, երկրում տիրող ընդվզումները, որ անհետ կորածների որոշ ծնողներ, ազգականներ հավաքվում են կառավարության շենքի մոտ, բոյկոտում են, տպավորություն են ստեղծում, որ իշխանությունը բացարձակ դիվանագշում,
բացարձակ չի զբաղվում դրանով, ու այդպես է մթնոլորտ են ձևակերպում, որ հանրության մեջ տպավորություն լինի, որ իշխանությունը բացարձակ անգործության մատնված, եւ որ եթե իրան գնացին, հավաքվեցին կառավարության շենքի մոտ, գոռացին Նիկոլիչի ներքև կամ սենց կամ նենց, այդ հարցը 5 րոպեում լուծվելու է։ Նման հրահրումները ինչի հետ կարող են կապել եւ լուծումները ոնց կարելի է տեսնել։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, Հայկ ջան, նախ ես եմ շնորհակալ, որ նախաձեռնեցիր մեր սուղիք եթերը, որովհետև իրոք շատ հարցեր կան, որ պետք է պարզ ու շատ ազնիվ խոսել մեր բնակչության հետ, ժողովրդի հետ։ Իրավիճակը ծանրագույններից է իհարկե, այսօր ինչ որ տիրում է Հայաստանի Հանրապետությունում եւ նրա շուրջը։ Պրոբլեմները շատ շատ են եւ գիտեք ինչ, պետք է նախ ընդունել, որ երբ որ մարդ սովորական մարդը սխալներ է գործում ամբողջ կյանքում, պատկերացրեք սովորական մարդը, չգիտեմ, դպրոց է գնում, սկսում է չսովորել, հետո սկսում է վատ պահել, չգիտեմ, գողություն անել, մի խոսքով այդպես 30 տարի շարունակ մարդը իր կյանքը վարի է տալի, կարելի ասել, ասենց, հետո 30 տարի հետո սկսում է պահանջել, որ իր համար սա վատ է, որ բոլորը մեղավոր են բացի իրանից եւ այլն եւ այլն։ Հիմա տեսեք, ազնվոր են ընդունել, որ նույնն էլ պետությունն է։ Չի կարող պատահի, որ դու 30 տարի ոչ մի բան չանես ու հետո ասես, ինչի, ինչի ասենց, բոլորը անարդար են, մենակ ես եմ ճիշտ եւ այլն։ Այսինքն այդ պրագմատիզմը մենք պետք է ամեն գնով դառնանք պրագմատիկ։ Մենք պետք է հեքիաթներից ձերբ ազատվենք այդ մտածելակերպից եւ պետք է հասկանանք, որ իրականությունը սա է եւ այդ իրականության մեջ պետք է գտնենք երկեր։ Հիմա գերիների հարցով։ Պարզ է չէ՞, որ մենք պարտվել ենք։ Պարզ է չէ՞, որ Հայաստանի Հանրապետությունը պարտված է այս պահին եւ մենք գերիների հարցով շատ փոքր դերակատարում կարող ենք ունենալ։ Ականհայտ է չէ, որ մենք որպես անվտանգային միջավայր եւ ընդհանրապես որպես միջնորդ ընտրել ենք մի երկիր, որը պետք է բոլոր հարցերը կազմակերպել, դա Ռուսաստանի Դաշնությունն է։ Մենք վստահել ենք մեր անվտանգությունը նրանց, խաղաղապահ առաքելությունը եւ այլն եւ այլն։ Հիմա եկեք պարզնանք, մենք աշխարհը այսօր հիմնված է ընդհանրապես միշտ բոլոր ժամանակներում աշխարհը ապրել է շահերով։ Յուրաքանչյուր երկիր ըստ իր բնակչության շահի, հասկանում եք, յուրաքանչյուրը մտածում է իր ժողովրդի մասին, Ֆրանսիայի ղեկավարությունը ֆրանսիացիների, Անգլիայի ղեկավարությունը անգլիացի, ոչ մեկ չի տարապում մեր դառնով։ Հիմա մենք ընտրել ենք, մենք պետք է հասկանանք, եթե մենք պահանջում ենք մնացածից, մենք նրա համար ինչ ենք անում։ Հիմա տեսեք, մենք հանձնել ենք մեր անվտանգությունը Ռուսաստանին ամբողջությամբ։ Գերիների հարցով պետք է հեքիաթներին չհավատանք, այսինքն Հայաստանը պարտված պետություն է։ Այդ Ալիևը չի լսելու մենք ինչ ենք ասելու, մեր պահանջները արհամարելու է, անտեսելու է։ Հետևաբար Հայաստանի իշխանությունը իրականում միակ բանը, որ պետք է կարողանան անել, պետք է կարողանան դաշնակիցների միջոցով, այն պետությունների միջոցով, ում հետ ունեն լավ հարաբերություններ, պետք է փորձեն գերիների հարցը լուծել։ Հիմա այդ հավաքները եւ այլն դրանք շատ ավելի խանգարում են այսօր իրականում այդ գերիների վերադարձի հարցին, քան օգնում են։ Սարմ ջան, չէ՞ որ Մոսկվայում 8 կետերը ստորագրվեցին Ալիևի հետ, Ալիև Պուտին Պաշինյան հանդիպան ժամանակ, բայց կոնկրետ գերիներից հրաժարվեց Ալիևը։ Ես հենց, Հայկ ջան, տես, ես իմ նախորդ հաղորդումներ եմ ասել, մենք ընտրել ենք, նայեք, եթե մենք օրինակի համար մեր արտաքին քաղաքականությունը լիներ բազմազան, ինչ որ ինչի 10 տարուց ավելա խոսում եմ, եթե մեր անվտանգային միջավայրը լինել ավելի բազմազան, մենք այսօր կարենք եւ բոլորիս պահանջենք եւ բոլորն էլ ես ինչ որ չափով կօգնեին այս հարցը կլուծվեր, կամ գուցե սրան չհասնել, ես վստահ եմ, որ սրան չերել հասնի։ Հիմա տեսեք, պայմանագիրը կնքվել է միջնորդի միջոցով։ Հայաստանը այսօրվա դրությամբ Ադրբեջանի որևէ սպառնալիք չի ներկայացնում, որևէ պահանջ չի կարող ներկայացնել։ Մենք ցավոք սրտի պարտված ենք, մենք մեր ամբողջ անվտանգությունը կապիտուլացիան է միջնորդի միջոցով ստորագրել։ Մեր ամբողջ անվտանգությունը զիջել ենք Ռուսաստանին։ Մենք այսօրվա մեր ամբողջ հույսը դա Ռուսաստանի միջնորդական ջանքերն են, այդ թվում գերիների վերադարձը։ Եկեք իրատես լինենք էլի։ Այսինքն
կառավարությունը ինչպես է հետ բերի գերիներին։ Այստեղ միջնորդի խնդիրը, հիմա տեսեք, այդ նույն միջնորդը պետք է հետամուտ լիներ գերիների վերադարձի հարցում։ Առաջինը։ Միանշանակ։ Ես մի թեզ եմ առաջ քաշի, ես ասեցի, կամ Ռուսաստանի ղեկավարությունը չի ցանկանում, կամ չի կարողանում, կամ երբ չի կարողանում։ Ինչու՞։ Որովհետև մենք տեսնում ենք, որ իրավիճակն այնպիսին է, որ ըստ էության այդ գերիները շարունակում են օգտագործվել որպես ճնշում Հայաստանի ավելին եւ այդ հավաքները լինում են գերիների եւ որը կառավարության դիմաց պահանջում են վարչապետի, ասենք, չգիտեմ, ինչ որ քայլեր կամ բողոքում են վարչապետի։ Ինչ են պահանջում, ավելի շատ իրանք չես հասկանում ինչ են պահանջում, իրանք ցելի են ասում, մտնոլորտ են ստեղծում այնպեսի, որ որ Եկեք ճիշտ հասկանանք, այդ մարդկանց ես չեմ մեղադրում։ Այդ մարդիկ այսօր այնքան ծանր վիճակում են, Աստված մի արածը, որը մեկս իրենց հասկանանք։ Եվ բայց այն մարդիկ, ովքեր եթե կան այդպիսի օգտագործում են, նրանք միանշանակ ջուր են լցնում մեր ճշնամիների ջրաղացը։ Որովհետև այն հարցն է, որ հիմա այո, նրանք էմոցիոնալի տակ կարող են պահանջել, բայց եկեք ճիշտը խոսենք, Հայաստանի ղեկավարը, պարտված պետության ղեկավարությունը այսօր որևէ բան չի կարող անել։ Որ այսինքն միակ բանը դիվանագիտական ջանքերն են։ Դիվանագիտությունը մենք տապալել ենք 30 տարի, աշխարհը մեզ առանձնապես չի հարգում։ Եվ մենք պետք է ընդունենք սա։ Մենք պետք է ընդունենք սա։ Մենք չենք կարող 30 տարի։ Մենք բոլորից ամեն ինչ պահանջում ենք, բայց մի հատ եկեք յուրաքանչյուրս մեր բակի իրականությունը նայենք էլի Հայաստանում։ Ինչ է կատարվում այդ բեսեդկա կոչված զրուցարաններում, ինչ վիճակա, ինչ մակարդակա տիրում։ Հասկանում եք։ Որը նույնի իշխանության մեջ ա եղել այդ ամեն ինչը նաև 20 տարի, 30 տարի։ Ինչ ա եղել իշխանության մեջ նույնը բիսեդկում է, ինչը դբրոցում կներեք, բայց դբրոցներում էլ ա նույնն ա եղել։ Ես ասենք իրական դբրոցում գնացել, նույնը դբրոցներում ա եղել։ Ինչ էին ասում ծնողները, փոճուր երեխային մանկապարտեզ ուղարկելուց, ասում է մեկը քեզ նեղացնի, փոճուր երեխեք էլի 4-5 տարեկան, ասում է քարը վերցնու։ Ճիշտ է ասում։ Այսինքն մտածելակերպով, այս մտածելակերպով ինքը հեռու չենք գնա։ Եվ պետք է մենք լինենք շատ պրագմատիկ, մենք մեզ գովալու աշխարհի չեմպիոն ենք, հասկանում եք, մենք որևէ բան չենք ստեղծել, բայց մեզ թվում է, թե մենք հաղթելու ենք, ինչի հաշվին ոչ մեկ չի մտածել, ինչի հաշվին։ Հասկանում եք։ Ես մի օրինակ եմ շատ լավ բերում։ Մի հատ եկեք դիտարկենք մեր, ես իհարկե չեմ ուզում վաստակ ունեցող իրոք ազնիվ գեներալներին, եկեք իրանց զատենք, բայց զինվորականներին վաստակ ունեցողը կրկնեմ, պրոֆեսիոնալ գուցե եւ կան այդպիսիք, իրենց տարանջատենք։ Հիմնական մասը մի հատ մեր գեներալիտետը նայեք։ Փորները իրանց բոյից փորները, թշերը կախված, ասենք, մի հատ իրանց կենսակերպը նայեք, մի հատ իրանց տները նայեք, մի հատ իրանց քշած մեքենաները նայեք, մի հատ իրանց վիճակը նայեք։ Նայում ես թուրքական բանակի գեներալներին, մի հատ բացեք բանով։ Գեներալը, ես մի անգամ ներողություն եմ խնդրում, ես մի անգամ կնես, մի հատ ասեմ, ես մի անգամ այդ նույն ձևի գեներալներին առադարձել եմ, նույնիսկ իմ գրառումների մեջ, որ ասել եմ, գեներալը, եթե ինքը գեներալ է, կռվել է թշնամուտ է, ինքը պետքա ժողովրդի կողմից սիրված, հարգված մարդ լինի, բայց այսօր Հայաստանի գեներալը դուրս է գալի Երևանի կենտրոն 15-ը թիկնապահով, 15-ը թիկնապահով 30 տարի գեներալը իր երկրի մեջ շրջում է, եթե ինքը գեներալը հարգված, ինքը պետքա հարգանք ունենա, չէ՞։ Կոմանդոսի նման գեներալը այսօր կարա ձեռները դնի գերպանը Երևանում մենակով շրջի ու նույնիսկ այն ժամանակ կարար։ Իրան ոչ մեկ, ասենք, վատման չեր ասի, ոչ մեկ չեր ուզենա իրան վնասել։ Եթե գեներալը, ուղղակի գիտեք ոնց, գեներալը թե որպես իրան 10 օր չի կեմ պահի, հետո կները բառը պաշես, ասեմ, որ չա 10-ն կողները մի 10 օքի լինի։ Ասենք գեներալը ոնց կարելա թիկնապաներով շրջի Երևանի մեջ։ Այդ թիկնապան աշխատավարձ հստացեք, կերելա նա չի գեներալի թոշակով ա գերե։ Պարզ է, որ գեներալներն ունեն բիզնեսներ, ունեն վիլաներ, Սերյան Օհանյանը, ասենք, իրա դղյակը համացանցում տարածված ա։ Երևի Լոնդոնում էլ դղյակ գոյություն չունի։ Հուսարանների շատ, չգիտեմ, մեծ բիզնեսներով, շատ ավելի մեծ բիզնեսներով գեներալները ապահովված են։ Այսինքն, տեսեք, այդ պարագայում որևէ գեներալ կարող է զբաղվել մասնագիտական գործունեությամբ։ Այդ գեներալը բիզնեսով է զբաղված, բիզնեսով։ Նրան ֆինանսավորելով շոու բիզնեսին, ասենք, ամեն մեկը իր
մի խոսքով։ Մի հատ արի հասկանա Կայք ջան, այսինքն դες։ Ուրեմն ցանկացած մասնագիտության, եթե բժիշկը, ասենք, հիմնվի ինստիտուտի իր գիտելիքների վրա, ինքը 20 տարի հետո կդառնա բան, профնեպրիգոտն, ինչպես ռուսներն ասում, այսինքն կդառնա ամպիտան, որովհետև բժշկությունը ինքն արագ է զարգանում, ու մեծամասն հենց այդպես են Հայաստանում, հենց այդ վիճակն է։ Բժիշկները պետք է անընդհատ կարդան, ընդհանրապես ցանկացած մասնագիտություն, ամեն ենել 20-21-րդ դարի զարգացման տեմպերի պարագայում, դու պետք է անընդհատ սովորելու մեջ լինես։ ՆԱՏՕ-ի գեներալները բան են հանձնում, ֆիզիկվիս պատրաստության քննություն են հանձնում 50 տարեկանում, 60 տարեկանում, հասկանում եք։ Գեներալները պետք է մուսկուլները հնարավորությունը բիզնեսով են առել գնում։ Ես բանակում ծառայել եմ Հայաստանի, ասենք ես չեմ կարող հիմա մանրամասներ ասել, որտեղ եթե հիմա մանրամասներ խոսեմ, դա կդառնա ծանր մեղադրանքներ, բայց դա եղել է 20 տարի առաջ եւ կարող է խնդիրներ առաջանա, բայց եկեք յուրաքանչյուրս մի հատ մեր ովքեր որ ծառայել են կոչեվանում մի հատ հիշել ինչ էր կատարվում այդ GSM կոչված այդ պահեսներում, ասենք վառելիքի, մի հատ եկեք հիշենք էլի բոլորս, ուղղակի լուր հիշենք, կամ ասենք այդ ընդհանուր այդ վիճակը, ասենք ղեկավարության համագործակցությունը չաստի լավ տղեկ կոչվածի հետ, հասկանում եք, միասին բիզնես անում։ Բանակը, այն որ բանակը հիմքից քանդել են, բանակը եղել է բիզնեսի բիզնես, ես սենց եմ միշտ նայել, կներես, ես միշտ նայել եմ բանակը որոշ մարդկանց համար եղել է բիզնես մտնոլորտ, ու մտագում որտեղ ուղարկեն բանակ ծառայելու, ու տղուն չուղարկեն, ու ինձ իշքան վեկալեն պրիմիտիվ, ասենք զորա, ասենք Վայենկոմերից սկսած, Վայենկոմատի ղեկավարներից սկսած, ու տղուն ստե մեկին ննդե, մեկը իսկան դիր ջեբս, մեկը դիր ննդե։ Հիմա ամբողջ ցավը գիտեք որն է, որ այդ ամեն խնդիրը ասենք հավաքվեք ու տակվելա, վերջ 2.5 տարում ես չգիտեմ, ասենք, հա, հնարավորինս ինչ որ բաներ արելա, բայց գեներալներ բերել, հրամանատարներ փոխել, կոնկրետ բանակի հարցում տոտալ կադրային ջարդ, դա ես չեմ կարող ընդունեմ։ Ես արի ես այսպես ասեմ, դու շատ լավ գիտես իմ դիր քորոշումը, ես մենք իրար հետ խոսացել ենք, ես ասել եմ որ բաներ կա, ես չեմ բարձրաձայնի, որովհետև ես մտածում եմ իմ ազգի պետության մասին, եւ ես շատ ավելի, երբ որ դրա ժամանակը գա, ես շատ ավելի պարզ իմ դիր քորոշումը, շատ լավ հասկանում եմ ինչա կատարվում ունի այսօրվա իշխանությունը, 2.5 տարվա, 3 տարվա քաղաքականությունը եւ այլն, բայց շատ բաներ կա, ես չեմ խոսա, որովհետև չեմ ցանկանում ընդհանրապես այս այսօր այդ օրը չէ, այդ վիճակը չի, մենք պետքա այսօր շատ ավելի համախմբված լինենք եւ շատ ավելի մեծ վտանգային, բայց ինչքան էլ ես իմ վերաբերմունքը ցավը գիտեք որ նա ցավ է, նա որ երբ որ դու խոսում ես նախկիներին քննադատելուց, նախկիների որտեղ մեղք ընդեից ա եկել, երբ որ դու նրանց մեղադրում ես, քեզ ասում են Նիկոլի, չգիտեմ, դառնես Նիկոլի Պանատ, Նիկոլի, չգիտեմ, սա ես որքան էլ վերաբերմունքը միանշանակ չի, ու ես շատ ավելի շատ բան եմ իրականում հասկանում, բայց չեմ խոսում, որովհետև ելնելով իմ պետության շահերից, բայց անկեղծորեն ասեմ, 2.5-3 տարում այն այլանդակություն, այն վակխանալիան, որ տիրել է Հայաստանում ընդհանրապես բոլոր ոլորտներում, դա հնարավոր չէ շտկել, հնարավոր չէ, այսինքն տրամաբանությունը չէ, երբ որ մարդիկ ամաչում են կաշառք չտալուց մի երկրում, գնում ես միտեղ գումարը վճարում ես, ասենք, չգիտեմ, օրինական վճարումներ անում ես, ասում ես բա կոնյակ չտամ, մամոթա կարողա լավ չնայի, բժիշկին երկու կոնյակ ջեբը կարողա լավ չբուժի, դուք հասկանում եք, սա գլխի մեջ է մտել, մարդու գլխի մեջ է մտել, որ պետքա մի բան տաս, որ մի բան անես, այո, սա նոնսենս է, այսինքն դուք հասկանում եք սա ինչա, սա դու ամաչում ես հանցագործություն չանելուց, երբ որ դու բամբաներ կա ես դնում, ես ընդհանրապես չեմ մեղադրում, ես ուղղակի ասեմ մտնոլորտը մենք մտածելակերպ չկարողացանք փոխել, մենք այսօր աշխատա, որովհետև մարդը մենակ Հայաստանը նորից եմ ասում, միակ երկիրն է այս աշխարհում, մեկ էլ էս մեր տարածաշրջանում որոշ երկրներ, նաև հենց Ռուսաստանը, որ միակ տեղ դա մարդը գնում է գործի տեղ, ինքը աշխատանքի մեջ է, բայց ինքը նստած, ասենք, մտածում է իր խնդիրները ոնց լուծի, ուրիշ գործերը, որտեղից գումար հայթայթի, որ իր խնդիրը լուծի, որովհետև իր աշխատավարձը իրան չի բավականանում։ Իսկ այսօր երբեմն մեղադրում են իշխանությանը պարգևա վճարի վրա, ես էլ եմ ասում, թե մարդը աշխատի, թե պարգևա վճար 10 անգամ ավել պարգևա վճար ստանա, բայց եթե ինքը չի աշխատում, թե մոնիթորինգ անեն, եթե մարդը պետք է լավ չի աշխատում, եթե ինչ որ ղեկավար լավ չի աշխատում, պատգամավոր տեղում չի, թող նույնիսկ աշխատավարձից զրկեն, հեռացնեն, բայց թող աշխատավարձերն այնքան բարձր լինի, որ իրա գործի համար հերթեր կլինեն,
Ոնե քաղաքապետան Երևան քաղաքի քաղաքապետանի աշխատողը, ասենք ստանում ասենք 300 հազար դրամ, խոսքի օրինակ, կամ 200 հազար դրամ։ Ինքը գնում է իր աշխատելու, որովհետև գիտի իրան, որ այսօր դուրս հանեն իրան գործից, իրա փոխարինող չունի, ոչ մեկ չի գալու 200-300 հազար դրամով աշխատի։ Բայց եթե իր աշխատավարձը լինի 1 միլիոն դրամ, ինքը կդողա իր աշխատավարձի վրա, ինքը կվախենա, որ կարող է իրան հեռացնեն։ Այդքան ես քո հետ լրիվ համաձայն եմ, բայց ամեն ինչը, ասում եմ, արմատից այնքան փտած է, որ դա մի տարվա հարց չի, 2 տարվա հարց չի, 5 տարվա հարց չի, սերունդների հարց է։ Եթե մենք ուզում ենք, որպեսզի մենք հաջողենք, մենք պետքա շատ արագ մտածենք։ Բժիշկը պետքա գիտակցի, Հայաստանում բնակվող բժիշկը պետքա գիտակցի ընդհանուր մակարդակը, կենսամակարդակը Հայաստանում, եւ իր ախորժակը զսպի, հասկանա, որ ամաչի, որ ինքը կողքից գումար ավերտում ու լավ է ապրում, շատ ավելի լավ, քան մյուսները, օրինակի համար, նույնը վերաբերվում է, ասենք, բանակայինին, որը կողքից գումար ավերտում։ Բոլորը պետքա հասկանան, այսինքն որ իրանք պետք է ոչ թե լավը զգան, որ ինքը ջիպա քշում, մյուսը քշում, ինչ որ 06, հա, այլ հասկ, այսինքն այս մտածելակերպը եթե չլինի Հայաստանում, որ բոլորը պետք է հասկ, ամենա դաժան պատժաչափը պետքա սահմանվի կաշառքի համար, որտեղ մենք չունենք ռեսուրսներ։ Անտո, նայեք, դերս հեղափոխությունից հետո, կրթության, գիտության, սպորտի մշակույթի փոխնախարար, անազգանը չեմ հիշում, այդ տղան ձերբակալված է, մինչև հիմա խափանման միջոցը կալանավորում, երևի արդեն 10 ամսից ավել է, այդ տղան դատապարանում խափանման միջոցը կալանավորում է, դատական պրոցեսի մեջ է, եթե չեմ սխալվում, 150 թե 300 հազար դրամ կաշառքի համար, այդ տղու պայլ են, տպավորությունը, ոնց որ մենակ ինքն էր, բան չունեմ ասելու, ասենք, բայց ինքը իշխանության… Հա, խոշոր ձկները, բայց… Բայց նա, ինքը իշխանության մեջի մարդ է, որ ասում են, այս իշխանությունը այսպես այնպես, ես նայում եմ, իշխանության մեջի մարդ է, կաշառքի համար այսօր ձերբակալված է։ Երբ որ ասում են, հիմա կաշառք կա, չի բացառում, կաշառք բոլոր տեղերն է կա, կա մեծ մասշտաբի, կա փոքր, պրոստը մեր մոտ կաշառքը ոտի հետ գնում է, հիմա հնարավորինս մարել է, բայց ամենակարևորը այստեղ, այո, համոզված եմ, որ պակաս է, բայց չի վերացել, ու շատ-շատերը ստվերային են գործում, եւ իմիջիայլ ասում շատ հարմարավետ, ես դա շատ պարզ տեսնում եմ, ստեղությամբ շատ բան չի փոխվել, ես եթե շատ խորը նայենք, կարող է պարզի, որ շատ չի փոխվել, այո, փոխվել է, փոխվել է, չէ, մենք փոխվում ենք, մարդկանց ցա փոխվում, նայ, մարդը եթե այն ժամանակ կտար, կներես ասեմ, ավելի շատ փոխվել է քաղաքացին, ոչ թե պետական պաշտոնյան, փոխվել է քաղաքացին, որը որ չի ուզում, ասենք, կաշառք տա, բայց այսօր ամբողջ ցավը նրանումն է, ես նաև դա մի շատ տեղեր շեշտում եմ, որ այն ժամանակ եթե գումարը տալիս էիր, խնդիրը լուծվում էր, հիմա գումարը չես տալի, չի էլ վեկալում, ասում են, հա, բայց խնդիրը դեռ չի լուծվում, ասում են օրենքով, օրենքով, բայց օրենքով ով է անում, եթե քաղցարարության աշխատողը, մարզպետաների աշխատողների մեծ մասը, հիմնականում բոլորը հին մնացել են, մի տումնավոր չեն աշխատում, որ սաբոտաժներ անեն, այս իշխանության նկատմամբ, ժողովրդին հրահրեն, հիասթափություն ստեղծեն ժողովրդին, որ գնա, այսօր ովին չանում են, բողոքում են, ասում են, վայ Նիկոլը սենց, Նիկոլը նենց, հասկանում ես, մի տումնավոր կան հին աշխատողներ, բայց այդքանին մաքրել էլ չի լինում, բայց ախր չեն էլ մաքրում, չեն էլ սկսում նորմալ մաքրումներ, որ դու տեսնես։ Ասեմ, մի հատ ուշադրություն դարձու։ Կներես մի հատ էլ բան ասեմ, Արմեն ջան, ընկերներիցս մեկի հետ Հյուսային պողոտա քայլում էինք, ոստիկանը դիմակի համար տուգանում էր։ Մի հատ քաղաքացու, խելոք տղեկ էին, տուգանում էր, ընկերս հարցրեց, ասեց, «Էս տղուն տուգանում եք»։ Ոստիկանին հարցրեց, ասեց, «Դե լավ, դե մեղքա, մի տուգանեք»։ Եկել էս տղը ֆրա է, ոստիկանը ինչ պատասխանի քաղաքացուն, ընկերոջս։ Ասում եմ, դե մենք ինչ անենք, ասում եմ, իշխանությունն է, այլ վերևից են բան արա, ասում եմ, հրամանը անում են, բայց ինքը չի ասում, դա օրենք է, ասենք ոստիկանը պետքա պատասխանի, ասենք քաղաքացուն, որ տղա ջան, կամ հարգելի քաղաքացի, օրենք է, պետքա ենթարկվի պատասխանատու, ոչ թե ասի, դե մենք ինչ անենք իշխանությունը, էլի մատը տնգում է, ուղարկում է իշխանությունը, որ դու իրան թողես, իշխանությանը հայհոյես, նման աշխատողի պետք է տեղում ազատել աշխատանքից։ Հա, բայց բոլորն են նման, ուրեմն պետք է ամբողջ այդքանինը մաքրել, ես չգիտեմ, նորից եմ ասում, եթե ուզում ես երկիրը դզվի, պետք է յուրաքանչյուր քաղաքացի, որ առավոտ տնից զարթնում է, մտածի ինչ կարա անի, մեկ է գիշերը քնելուց, ես միշտ ասում եմ, գիշերը քնելուց պետք է իրան հարց տա, ես այսօր ես երկրի համար ինչ արեցի, թե կուզեմ պրիմիտիվ ՀԴՄ-ն, որ պահանջի,
Եթե արդեն ինքը ինչ-որ մի բան արեց։ Այո, այո, եթե դուք ուսուս ՀԴՄ-ից Նաիրա Զորաբյանների նմանները հելնում ասում են ՀԴՄ-ից եք խոսում, ՀԴՄ-ը, բայց չեն ասում որ ՀԴՄ-ից է բյուջեն ձևավորվում։ Այստեղ Միացյալ Նահանգներում, ուրեմն ես ուրեմն եւ ոստիկանների օրինակ եւ ՀԴՄ-ի հետ կապված ասեմ, ուրեմն տես, համարվում է ամենաժողովրդավարական երկրի աշխարհի, ամենաժողովրդավարականներից մեկը, այսպես ասեմ, բայց ու եւ ամենախիստ ոստիկանություն Միացյալ Նահանգներում է։ Մարդիկ սարսափելի իրականում, ասենք այն առանց ինտերվակտների ինչ որ տենց միջազգային լրացուցիչ, որ նա մի կարող ասի հաղթապահություն ստեղծի, բայց ոստիկանին տեսնում ես, արդեն ձգվում ես, հասկանում ես, որ ինքը չի ներելու, կարողա ների, որ ներ նույնստեից է գնում են Ռուսաստան, նույնը Ռուսաստանը ոստիկանը տենու ճանապարհը փոխում է, ստեղ մնում է գնա ոստիկանի հետ սելֆի անի, ստեղ ոստիկանի քաշքշում, ասենք նայում ես ոստիկանի պայտարակությունն է, նոր ասեմ, ես չէ, ոստիկան կատարեցի կամ ոստիկան, եթե ոստիկանի դրամանը չկատարեցի, շատ ված հետևանքներ է ունենալու, այստեղ չեն ներում տենց բաները, ու շատ խիստ է, եւ ոստիկանին դու չես կարող չհարգել, այստեղ ասում, իրանք ներում են շատ դեպքերում, շատ դեպքերում շատ խիստ չեն վերաբերվում շատ հարցերին, բայց իրանք գիտեն, որ ինչ որ գիծ կա դրանից հետո, դու եթե չափն անցար կամ ինչ որ խախտումներ կա, որ իրանք չեն ներում ուղղակի, եւ երկրորդը եւ ՀԴՄ-ն, ուրեմն այստեղ իրանք անգամ եթե դու ՀԴՄ-ն չես ուզում, չես ուզում, իրանք տպում են ՀԴՄ-ն, քեզ ցույց են տալիս, ճմրթում գցում են աղբարկը։ Բայց հատամստեղ ես էլ բացատրեմ, հիմա էլ չինեմ նախկին գոնցին, հիմա էլ այսօրվա դրությամբ բենզինը ցկայանու աշխատող բենզինը լսում է, քեզ հարցնում է չեքը պետքա, ոնց որ տավես ուտես, պատկերացնում ես ինչա քեզ հարցնում, ասում է չեքը պետքա խփեմ, ասենք տպավորությունը պետքա բերես դու բորշ սարքես, այդ չեքով ուտես, ինքը քեզ հարցնում, ախր պետքա չհարցնի, ինքը պետքա դա անմիջապես խփի, թեկուզ ցույց տա, թեկուզ քեզ չխփի, դու քեզ չասի էլ, բայց ինքը պետքա դա անի, կամ այ դրանից ամեն ինչ սկսում, այն շարքային հարկից է սկսում, այսօր որ բողոքում են այսը, մի խոսքով դա արդեն ժողովուրդը գիտես ինչն է, լավ Արմեն ջան, այսօր մեր ժողովուրդը ամեն ինչ հասկանում է, իրոք եմ ասում, սկզբի ժամանակներ կար բաներ, որ մի քիչ վայ դե ժողովուրդ ջան, այս սենց այն ինձ այն ինձ, այսօր հանրությունը շատ լավ գիտակցում է, ամեն ինչ շատ լավ հասկանում է, ու ցավը այնա, որ արդեն 2.5 տարուց ավել անցել է հեղափոխությունից, բայց մենք այս թեման խոսում ենք, որ այսօր նույն ձև կա ամբողջ խնդիրը իմ համար, որ ցավը մաղում, մենակ էտա, որ ես այսօր պետք է այս թեմայից չխոսեմ, որտեղ պետքա խոսենք, որ այս թեմաներն այլևս մնացել է անցյալում, բայց քանի որ այսօր այս թեմաները կա, ասի մենք պետքա, մենք միջև մտածենք, մենք կամ մնում ենք սերունդների հույսին, այն էլ այս վիճակով ես չգիտեմ, մենք արդյոք կպահպանենք պետականությունը, եթե այս մտածելակերպով շարունակենք, որտեղ մենք պիտի մի բան հասկանանք, տարիներ շարունակ ստեղծվեց, գիտես ոնց, մտածելակերպը այսպեսին էր, ասում է հարը ստանում էին, մյուսների հանդեպ մարդիկ իրենց լավ էին զգում եւ չէին հասկանում, որ դրանով իրանք պետությունն են վարի տալիս, հասկանում ես, չկար այդ սրտացավությունը պետության հանդեպ, մարդիկ մեկը ամեն մեկը մորթապաշտ են շատ դարձել մարդիկ Հայաստանում, շատ եւ մեկը հարստանում էր, սկսում էր արդեն մյուսի հանդեպ իրան լավ զգալ, այսինքն ինչ որ առավելություններ ուզում ցույց տալ, ինչ որ ցուցամոլություն, հասկանում ես, մենք այդպես էլ չհասկացանք, որ եթե ուզում ենք մենք, եթե ենթադրենք ինչ որ լավ է մեր գործերը բիզնես ենք դրել, եթե մենք ուզում ենք, որ մեր գործերը կանխատեսելի լավ լինի, մենք պետք է ունենանք ուժեղ պետություն, եթե մենք ինչ որ մի մասնագիտության մեջ պրոֆեսիոնալ ենք դարձել, եթե մենք ուզում ենք, որ մեր աշխատանքը կանխատեսելի եւ կարիերան սլանավեր, մենք պետք է ունենանք ուժեղ պետություն, եթե չունեցար ուժեղ պետություն, կարող ես մի օր իշխանությունը փոխվել է, հիմա այսօր որ իշխանությունը փոխվել է, չէ, ասենք վերևնա փոխվել, ես նորից եմ ասում, հիմնականում իշխանության մեջ ասեմ փոխվել է այն մասան, ինչի ժողովուրդը կարեցել է փոխել, այն ինչը պետք է արդեն փոխի իշխանությունը, ես դաժե նույնիսկ իրանցից շատերին ես այս մասին ասել եմ ներկայ իշխանության, որ այն ինչը ժողովրդը փոխեց, իսկ թե ինչը փոխեց ժողովրդը, ժողովրդը փոխեց ազգային ժողովը, ժողովրդը փոխեց երկրի ղեկավարին, ժողովրդը փոխեց հիմնական նախարարներին, որոնք պետք է արդեն նշանակեն տվյալ մարմինները, այն ինչը ժողովրդի տիրույթում էր, ժողովրդը իր գործն արել է, ժողովրդը փոխել է, տվել է այն արդեն ինչը պետք է դուք փոխեք, բայց գիտես ես հենց հիմա մեր շատ կարևոր մեկ-մեկ պրոստ խոսում եմ, զայրանում եմ,
Հիմնականում գիտեք ցավը որն է, երբ որ նախարարը, երբ որ նախարարը չի ուզում ինքը, չի ուզում ասենք Սերժ Սարգսյանի նշանակած կադրին գործից հեռացնի, ասպա դեպ թող մնա, ոչինչ, ինքը կաշխատի, իրան կարդարացնի, բայց ինքը դրան չի հեռացնում, որ վատամարդ չլինի, որ իր դեմ չգնա մի տեղ նստի Facebook-ում կոմենտարիա գրի, տվյալ նախարարին չքննադատի։ Այսօր ես խեմ շատ հարգում Արայք Հարությունյանին, նախկին կրթության գիտության սպորտի նշանու նախարար Արայք Հարություն, ինքը իր անունը վարքաբեկ դրեց մի կողմ, բայց ինքը հնարավորինս ինչքան իր ուժերը պատեց են, որ ասում ինչքան ուսերի վրա տեղ կարվեկալու, ինքը կարեցավ այդ համակարգում կադրային ջարդանի, դրա համար դաշնակցականները, հանրապետականները սկսեցին ատել իրան, որովհետև իրանց մտերիմներին, քավորներին, սանիկներին, բուհի ղեկավարներին, դպրոցների տնօրենին, ում հնարավոր ու կարողացավ, ինքը հեռացրեց, ինչքան կարեցավ արեց, դրա համար ընկան իր հետևից, սկսեցին վարքաբեկել իրան։ Այսօր որոշ նախարարների դե ոչ մի բան չեն ասում, թե չեն ասում, որովհետև իրանց մարդն է, որովհետև ոչ մեկի ոտը չեն տրորում, իսկ բայց ժողովրդին պետք է որ տրորեն, որ այդ փոփոխություններն անեն։ Հայկ ջան, այստեղ էլի եմ ասում, շատ չեմ ուզում հիմա այդ, տես, ես ինչու եմ հիացած մեր ժողովրդով, ես շատ շատ մեծ առաջընթաց եմ գրանցում եւ ձևավորվում է աստիճանաբար մի հատ միջին խավ, որ իրականում եթե ինչ որ մի բան փոխեն, այդ միջին խավն է փոխում, բավականին գիտակից։ Հայկ ջան, ժողովուրդը ցավոտ է, 2.5 տարի է, 2.5 տարի է, վարչապետը մեր վարչապետը առաջորդանից ասում է ժողովրդի խոսքը պետք է ընդունենք գիտություն, նույնիսկ չպետք է քննարկվի, եթե ժողովրդի պահանջը, ժողովրդը 2.5 տարի կոնկրետ գլխավոր դատախազի հրաժարականն է պահանջում, կոնկրետ, ես չգիտեմ, եթե դուրս գաս փողոց հարցում անես, բացառումը 10-ից 8-ը հոգին չասի, որ պետք է ինքը հեռանա, ու նույնիսկ կհիմնավորի թե խի հեռանա, որովհետև ես կներես մեր երկրորդ հարցը, քանի որ դատարանների հարցներ, ես հիմա հեսա որ անդրադառնանք դատարաններին, հիմա կանդրադառնանք դատարանների հարցի շուրջ, Արմեն ջան, օրինակ, նայ, ես հետ էի ուզում ասել, հիմնականում բարձվում է ամեն ինչ դատարանի գլխ, դատավորն է մեղավոր, պարոն Փաշինյան, վարչապետ ջան, զեկուցում են վարչապետին իր քայլականները, նույնիսկ իրան անմիջական մարդիկ, որ հարգելի վարչապետ, դատարանը չարեց, գիտեք, տարան գործը դատարան, բայց նորից ասեմ, բայց դատավորին ինչ գործ տվին, որ չարեց, ինչքան հիմք տվեց դատախազությունը, քննչական կոմիտե, այսօր դատարանների տարել են այնքան մանր գործեր են լցել, առանց նորմալ հիմքերի, ասենք, գիտեք, այսօր մտնես քնչական դատախազություն, բողոք ես, ասես արևանը սենց բան է ինձ ասել, էլ չեն ասի, տղա ջան, դու ով ես, բայց հլը մյա տարի տենանք դու ով ես, քեզ խիա քո արևանն ասի, կվեկալի միանգամից արևանից վրա բանը կգրեն, կգործը կուղարկեն դատարան, իսկ ինչքանով որ պետք է քո մեղավորությունը պարզ է, նաև պետք է քո անմեղության մասին էլ մտածել, ստե չկա մի կողմանի վեկալում են, արագ դատարանների գործերը այնքան շատ է, վաղը որ քաղաքացին դատարանում խնդիր ունեցավ, գործը նշանակում են առաջին իստը 2025 թվականին, դե մի նորից եմ ասում, մինչև 2025 թվականին կա ու մի հատ գրին քարտ չայի, թռնի Ամերիկա, այդ պրծնի էլի, իսկ նիստը չունենա խոսքի, չէ, դատարաններում խնդիրը շատ մեծ է, ես մեծ ակնկալիքներ ունեմ Գագիկ Ջանգիրյանից, պարզ ասեմ, ես չգիտեմ, ես ոչինչ բացառալ չեմ ուզում, բայց ես իրան շատ եմ վստահում, նույնիսկ անձամբ ճանաչելով, հավատում եմ, որ իր մոտ ինչ-որ մի բան կստացվի, բայց նորից եմ ասում, մինչև դատարանին հասնել, Արմեն ջան, երևի ինձ հետ նույն համակարծիք կլինես, գոյություն ունի քնչական մարմիններ, գոյություն ունի դատախազություն, պետք է դրանց դեմը առնել, պետք է փոփոխություն, ժողովրդի ձենը ի վերջո պետք է լսի այս իշխանություն, իսկ եթե ինքը չլսի, այսօր կներեք, ես իրանց գիտեք ոնց եմ նայում, ես իշխանությանը նայում եմ նես, որ քանի որ իրանք տենում են, որ իրանց հակառակորդը Քոչարյանն է, Ռոբերտ, նայում են Սերժ Սարգսյանն է, այն մասան է, որի ժողովուրդը զզվում է, իրոք ատում է այդ մասային, ես արդեն սկսում եմ մտածել, երևի առիթից օգտվում են, դե մտածում են, ուզեն չուզեն, մեկը մեզ են ուզելու, որտեղ ուրիշ համապատասխան չկան, այդ էի ուզում ասել, ինչի էի ասում, որ ես տեսնում եմ, որ փոփոխություն կա և շատ լուրջ և ձևավորվել է մի խավ, որը իրոք կարադառնապի ինք միջին խավ և իրավիճակ թելադրի, հենց այդ էի ուզում ասել, որ 3 տարի միտումնավոր, ես վստահ եմ, որ միտումնավոր, ժողովրդին պահեցին այդ տրամաբանության մեջ, նախկին ներկա, ներկաների ձեռ են տալի այդ նախկինների գոյությունը, որովհետև նախկինների գոյության պայմաններում իրենք շատ ավելի հանգիստ էին,
այդ փոխհրաձգության մեջ իրանք միշտ հասկանում են, որ ինչքան էլ իրանք սխալ թուտան, ժողովրդը նախկիններից այնքան հիասթափված է, այնքան անգամ վախեցած է նախկինի վերադարձից, որ ներկաները այդպես հարմարավետ տեղավորվեն։ Ես ասում եմ, երբ որ նայում ենք նախկինի ներկա, ներկաները հրեշտակներ են երևում, դրա համար մենք ուզում ենք իրանք մնան։ Հիմա իրանք մնան, եթե իրանք կներես անդրե, ես միշտ ասում եմ, իրանք կարան, որ ասում ծմահել մնան, եթե իրանք կատարեն ժողովրդի կամքը, տոտալ կադրային ջարդան են, հանեն են մարդկանց, ում աշխատանք արդեն 30 տարի մենք տեսել ենք, ի՞նչ տարբերություն, Սերժ Սարգսյանն է վերևը նստած, թե Սերժ Սարգսյանը ներքևն է նստած, Սերժ Սարգսյանը կներես Արմեն ջան, մի րոպե, Սերժ Սարգսյան իմ ձենը լսվում, հա՞։ Հա, լսվում է քո ձենը, ինձ ես լսում։ Սերժ Սարգսյան նույն իր գործը ինչ որ անում էր Բաղրամյան 26-ից, Մոնտե Կարլոյից, Լաս Վեգասից հեռախոսով էր անում։ Այսօր այդ հեռախոսը Սերժ Սարգսյանը իր տունն էլ ունի, Ռոբերտ Քոչյանը այդ նույն հեռախոսը իր տունն էլ ունի։ Ինքը կարա այդ իր հեռախոսը վեկալի, զանգի մարզպետանի փող մարզպետին, քաղաքապետին, ասենք, ցանկացած այսօր 10 քաղաքից 8-ի քաղաքապետը Սերժ Սարգսյանի նշանակած իր ժամանակվա մարդն է։ Ինքը կարա զանգի իր խնդիրն ավելի շուտ կլուծվի, իր մտերիմի խնդիրն ավելի շուտ կլուծվի, քան Նիկոլ Փաշինյանը, որ հերոսը եկալի զանգի։ Նույնիսկ պատերազմի ժամանակ Սերժ Սարգսյանն ավելի մեծ լիազորություն ուներ, ես կարծում եմ այդեն, որ ինքը ավելի շատ կարող էր հերախոսով զանգեր Արցախ գեներալներին, ավելի մեծ հրահանգներ տալ, քան Նիկոլ Փաշինյանը։ Եվ որ ասում են Նիկոլ Փաշինյանը սենց արեց, սենց արեց, եկեք մտնենք Նիկոլ Փաշինյանը քանի հատ գեներալ ուներ Արցախում, իսկ քանի հատ գեներալ ուներ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչյանը։ Բայց Նիկոլ Փաշինյան մասին գիտես, չէ՞։ Արմեն ջան, գիտես ինչ կա, իշխանությունը ինձ այս քեզեն շատ բան գիտի, երբեմն մենք որ մտածում ենք երևի այսիշ բանը չգիտի, ես քեզ ասեմ շատ բան գիտի, այն ինչը մենք հիմա խոսում ենք իրանք էլ գիտեն, ամեն ինչ գիտեն, բայց մեր մոտ հանրության մեջ տպավորություն անում, որ իշխանությունը կարող է այս բանը չգիտի, Հայկ ջան, կամ Արմեն ջան, կարող է այս բանը չգիտի։ Ես մի բան ասեմ, Հայկ ջան, թույլ տուր, ես մի շատ կարևոր բան ունեմ ասելու այս հարցում, ուրեմն տես, երբ որ եղավ պատերազմը, ես ինքս ասա առաջարկեցի հենց պատերազմից հետո, որպեսզի արտահերտ ընտրություններ լինեն, որովհետև ես ունեի շատ մեծ մտավախություն, որ իմ քայլը խմբակցությունը կարող է չդիմանալ եւ գայթակղությանը եւ ճնշումներին, եւ կկարողանան, եւ առաջին օրերը հատկապես զգացվում էր, որ Փաշինյանը չի տիրապետում իրավիճակին երկրում, եւ որպեսզի իշխանությունը ապօրինի չանցնի այլ ուժերի, դրա համար ես հասկանալով, որ Փաշինյանը այդ պահին չէր կարողանում երկրում իրավիճակին տիրապետել, դրա համար ես առաջարկեցի, ասի պետք է արտահերտ ընտրություններ լինի, որպեսզի չկարողանան առանց ժողովրդին շրջանցելով իշխանությունը վերցնել։ Հիմա շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ, երբ որ արդեն այդ շարժումը մարեց, Փաշինյանը առաջարկեց արտահերտ ընտրություններ, հիմա գիտենք արտահերտ ընտրություններից հրաժարվեց։ Հիմա բայց ամբողջ դրամաբանությունը նորից շարունակվում է այս ներկա նախկին, հասկանում ես, այսինքն սա լավ տեղ չի տանում, սա ընդհանրապես մարդկանց շեղելու քաղաքականությունը, սա շատ պարզ ակնհայտ մարդկանց իրականությունից շեղելու քաղաքականությունը, ես դեռ լավ եմ հասկանում, բայց շատ բան էլ եմ ասում, չեմ կարողանում բացասել, բայց իմ համար պատկերը այնքան պարզ է, իրականում այնքան պարզ է, որ շատերը կարող են հանգիստ տեսնել ինչա կատարվում, ցավոք սրտի։ Հիմա այո, դու շատ ճիշտ ես, եթե նրանք անգամ հիմա հրաժարվում են արտահերտ ընտրություններից, ուրեմն պետք է սկսեն կատարել իրենց խոստումները, եթե սկսեն կատարել իրենց խոստումները, ես վստահ եմ, այո, որ այն նախընտրական խոստումները, որ իրանք տվել են 18 թվականին, ես վստահ եմ, որ արտահերտ ընտրությունների կարիք կարող են թերապես չլինել, բայց ես վստահ չեմ, որ նրանք կսկսեն կատարել իրենց խոստումները, ցավոք սրտի, որովհետև որոշ մարդիկ, ու խոսքը Փաշինյանի մասին չի, խնդիր ունեն երկրում իշխանություն պահելու, իշխանության մնալու, սա է խնդիրը, հասկանում ես, այո, Փաշինյանից այսօր շատ բան կախված չի, ակնհայտորեն շատ բան իրանից կախված չի, ինքը պարտված ղեկավարը, եւ փակելով գերիների խնդիրը, ես նաեւ կուզենամ կոչանեմ, դա սրիկայություն է, գերիներին օգտագործել քաղաքական նպատակներով եւ գերիների հարազատներին մանիպուլյացիաների ենթարկել, այսօր Հայաստանից ընդհանրապես կախված չի գերիների վերադարձը, եւ սա ակնհայտ է, որովհետեւ եթե Հայաստանը ասում իրանից ինչ-որ բան ներկայացներ աշխարհում, ես
ես վստահ եմ, որ այդ հարցը արդեն լուծված կա։ Մենք ամեն ինչը հանձնել ենք ռուսներին, ռուսները վարվում են այնպես, որ կարողանան իրանք էլ ազդեցություն ունենան երկրի ներսում։ Հիմա օրինակ Ռուսաստանը մենք ակնհայտորեն տեսնում ենք, հա, ինքը ում է սատարում Հայաստանում, ինչ քաղաքական նախադրություններ ունի։ Հիմա ինքը այդ գործիքը պահում է։ Բացայտ չի սատարում, բացայտ չի սատարում։ Ինքը ոնց որ այդ գործիքը պահելու է գերիների այնքան ժամանակ, ինչքան հնարավոր է։ Այդ գործիքը պահելու է գերիների, որպեսզի պետք եղած ժամանակ կարողանա ինքը արդեն այստեղ ներ քաղաքական գործընթացների վրա վերահսկողություն ունենալ։ Ավելի վատ ասեմ, հնարավոր է անում, էլի փաստորեն Ռուսաստանը, Արմեն ջան, կներես, ըստ քեզ կարա լուծի։ Եթե Ռուսաստանը կարա, բայց կներես մենք ասեմ, Ալիևն է գերիների միջոցով Հայաստանի ներքաղաքական կյանքը վերահսկելու հնարավորություն ստանում։ Դրա համար մենք մի բան պետք է հասկանանք, մենք պետք է հասկանանք, որ բան չի փոխվելու, հակառակը ավելի վատ, եթե մենք սկսենք այդ թեման մանիպուլացնել, ընդհանրապես որքան լռենք այդ թեմայի շուրջ, այնքան լավ, եթե լռությունը կբերի նրան, որ որոշ խաղացողներ Մոսկվայում եւ Բաքվում կհասկանան, որ անիմաստ է, դա մանիպուլյացիա, չմանիպուլացվող թեմա է, եւ ավելի շուտ կուղարկեն գերիներին հետ։ Որքան գերիների հարցը շահարկում ենք, այնքան իմացի նրանք ավելի երկար են պահելու այդ գերիներին։ Սա դե դրա համար ներքին տականքները ամեն ինչ անում են, որ անընդհատ ստեն համակարգի, դատական համակարգի մասին խոսեցիր, դա էլ ասեմ։ Ավան դատախազի մասին է խոսեցիր։ Ուրեմն ավանդաբար դատական համակարգի գլուխ կանգնած է եղել գլխավոր դատախազը։ Ավանդաբար Հայաստանում միշտ էլ այդպես է եղել։ Մենք բոլորս էլ դա գիտենք, այն օրություն չի։ Հասկանում ես։ Ոնց որ ժամանակին, այսպես ասեմ, նախագահի մամլոք հարտուղարը դեռ, ասենք 2000-ականներից սկսած համարվում էր լրատվական, մենք անգամ հումորով ասում ենք լրատվական դաշտի նախարարներ, այդպես հումորով, հա, հումոր էինք անում, բայց դրա դեպքում մեծ ճշմարտություն կա։ Հիմա նույնն էլ գլխավոր դատախազը իրականում եղել է դատական համակարգի նախարարը, այսպես ասեմ, էլի ճակերտավոր։ Բնականաբար դու շատ ճիշտ նշեցիր, մեղադրանքի որակը կապ ունի ընդհանրապես, դատավորների որակը կապ ունի, ո՞նց են այդ մարդիկ դատավոր դառել։ Ամենացավալին գիտես որն է, ուրեմն երբ որ Փաշինյանը եկավ իշխանության, ինքը պարտավոր էր համակարգերը մաքրել, ընդհանրապես մաքրել, որովհետև այլ տարբերակ չկա, ինքան էր փտած խորքից, ու ինքը շատ լավ գիտեր, որ փտած է խորքից։ Այդ ժամանակ այդ էйֆորիայի տակ Թուրքիից բազմաթիվ մարդիկ պատրաստ էին վերադառնալ եւ իրենց ծառայությունները տարբեր ոլորտներում առաջարկել։ Հերիք էր այն ժամանակ Փաշինյանը սկսել արմատական գործողություն եւ ասել, որ ես փոխում եմ ամբողջ տրամաբանությունը, բոլոր մարդկանց մտածելակերպ եմ փոխում, որտեղ եթե Թուրքիից մարդիկ գնային Հայաստանում եւ լրացնեին այդ թափուր տեղերը, հավատացնում եմ քեզ, մտածելակերպը շատ արագ կփոխվեր կառավարման համակարգում, որտեղ այստեղի մարդիկ ուրիշ ձև են մտածում։ Հասկանում ես։ Չէ, գիտես, հեղափոխությունից հետո ստենդիկը մարդիկ կային, որ նվիրված էին։ Մենք ասում ենք Թուրքի պոտենցիալ պոտե, բայց որտեղ այդ պոտենցիալը պետք։ Բայց այդտեղ պետք էր կոչ անել, ասել մենք տարբերակ չունենք, մենք պետք է, բայց Հայաստանի այդ Թուրքի առավելությունը մենակ փող տալուց է։ Այսպես է, բայց որտեղ։ Նույնիսկ այդ ժամանակ, որ համակարգ ուզենար մարդը, ինչը Նիկոլ Փաշինյանն էլի ասում, չէր ասում ժողովուրդ բարի գիշեր, ոչ մեկ չէր քննում։ Ինքը եթե այդ ժամանակ պետք կներ, նույնիսկ ամբողջ հանրապետության ոստիկանությանը տուն ուղարկեր, ժողովրդին ասել, ժողովուրդ ջան, եկեք մի ամիս խելոք մնացեք, էլի ասենք ասեմ, ճակերտավոր, խելոք մնացեք, հանգստեք ոստիկանությունը, ասենք արմատական փոխում են, կամ ԱԱԾ-ի խոսքի որոշ համակարգ։ Ժողովուրդը խելոք օգնելու էր իրա։ Լսում էին։ Իհարկե, իհարկե։ Երբ ես Նիկոլ Փաշինյան 19 թվի երևի ապրիլի 8-ին էր, այս հարցը հղել, որ Վրաստանի հետ կապված, Նիկոլ Փաշինյանը իմ հարցին պատասխանում է, որ Վրաստանում մի տարվա մեջ որտեղ հրաշք փոփոխություններ ա եղել, ընդեղել ա արդ մտամ այդ պրոամերիկյան, պրոեվրոպական, չգիտեմ ինչ օգնություններ։ Կներես, պրոստը ինձ հետաքրքիր է, կարող ա Ամերիկայից ՊՍԲ-ներ եկեք, կամ ասենք Եվրոպայից հատուկ գործակալներ էին եկեք, այնպես օգնի Սաակաշվիլի, թե գումար էին տվել։ Ես նորից եմ ասում, մենք կարենք այդ ամեն ինչը, ոնց որ հեղափոխությունն առանց ֆինանսի կարելի ասել եղավ, նույնը կարող է այդ պրոցեսը առանց ֆինանսիներ, առանց պրո, թողնել պրո արմյանսկի, ասենք, չլնել պրո, չգիտեմ ինչ ասնել։ Արի մի բան հասկանանք,
Ուրեմն տես, այդ իզմերը հանելով, այդ կողմնորոշումը Նիկոլ Փաշինյանը, որ մեծ-մեծ խոսում է, այդպես հիմա պետք է ասեմ, դա ավելի աբսուրդ միտք ես չեմ լսել, ավելի աբսուրդ միտք, ուրեմն վրացիք այդքան չէին հասկանում, ադրբեջանցիներ այդքան չէին հասկանում, որ այսքան տարի իրանք հստակ դիսկորոշում ունեն, հստակ իրանք ընտրել են իրանք գերակա ուղությունները, հիմա ինքը հպարտանում է, որ ինքը կողմնորոշում չուներ, դե դա արդյունքը տեսանք. Բա քանի տարի ասում ենք շատ վատա, որ դու կողմնորոշում չունես, շատ վատա, հիմա 30 տարի անվտանգության մի համակարգի մեջ ենք մտած, ասում ենք չի կարելի, ասում ենք պետքա փոխել, պետքա դիվերսիֆիկացնել, չի կարելի, աշխարհը, փողը, տնտեսությունը, բարձր տեխնոլոգիաները արևմուտքում է, դու գնացել բռնել եք կոռումպացված չաղ գեներալներով, ուրաց թշերով, ռուսական բանակի պոչը, հենա տեսնում եք, հիմա պատրոն Դավիթի հարցն է, հենա խոսում են, որ ատկատներով են զենք առել Ռուսաստանից, ես էլ ուրիշ կասկածներ ունեմ, որ իրանք այդ հապկի ներքին պայմանագրով զենքը գնել են ու տարել են ուրիշ երկրներ Հայաստանի անունը դեմ տալով, հիմա էլ ձևական պատրոն Դավիթի պերսոնա նոն գրատային հայտարարել ռուսների, իբր իրանք կապ չունեն, հա, հասկանում ես, ես շատ ուրիշ կսել եմ, այդ թեման շատ հետաքրքիր է ինձ, ես շատ ուշադիր հետևելու եմ, տեսնեմ, այդ ինչ է եղել, այսինքն տես, Չինացիք առաջարկել են, հրեաները առաջարկել են, ասել են, Բելարուսները առաջարկեցին, ասել են, ինչի՞ մեզանից նեղանում, մենք ոնց որ իրանց հետ ենք համագործակցում, դեցել ձեր հետ կարանք համագործակցեն, բայց չէ, մենք 30 տարի անվտանգության մի համակարգի մեջ ենք եղել, հիմա ինչ որ հայտնվում են ինչ որ ոսյակներ կներեք արտահայտությանս համար, ու ասում են, որ ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ, լավ կներեք, մինչև հիմա ում հետ ենք եղել, 30 տարի է ում հետ ենք եղել մենք, 30 տարի է մենք ընդհանրապես արևմուտքի հետ կապ ունեցել ենք, ինչ կար մերժեցինք, քվեարկեցինք ամենավատ ձևերով, աշխարհի առաջ ընդհանրապես հարգանքը կորցրեցինք, ընդհանրապես մենք կապ չունենք այդ աշխարհի հետ, մենք ամեն ինչը հանձնել ենք ռուսներին, մեր իշխանությունները ասում են, դու մեզ մենակ դաբրոտում, մենք թալանենք, մենք այս հարմարավետ նստենք թալանենք, հասկանում ես, ասելով որ այ պատերազմ չի լինի, որտեղ ռուսը կկանխի, տեսանք, իսկ ես ասում եմ ոչ, այն ժամանակ ասում են ԵԱՏՄ մտնենք անվտանգությունը կապավ, ես ասում եմ ԵԱՏՄ մտնեք ավելի շուտ եք տալու ամեն ինչ, որովհետև իրանք ձեզ ԵԱՏՄ են մտցնում, որ հետո ձեզանից ձեր հաշվին Ադրբեջանին մտցնեն, դատարական ճշմարտություն, իրենց ընդհանրապես ձեր չէր տալի ձեզ ԵԱՏՄ մտցնել, ես բազմաթիվ բանավեճեր եմ ունեցել, ասում եմ ես ինչ եք անում, ես անգամ Մոսկվա գնացի, Եկատերինբուրգ գնացի, այնտեղ Մոսկվայում նաև այդ Եվրասիական տնտեսական միության գաղափարախոսների հետ բանավեճ ունեցան եւ նրանք չէին կարողանում որևէ իմ հարցին պատասխանել, որովհետեւ ոչ մի արգումենտ չունեին իմ փաստարկների դեմ, ոչ մի բան չունեին, ես ասում եմ, չունենալով սահման, ոչ մեկ չմտածեց, ոչ մեկ այն ժամանակ դուրս չեկավ փողոց, ոչ մեկ չասեց, էս ուր եք մեզ տանում, հիմա կանգնած գողովում, հասկանում ես, բայց չէ որ այն ժամանակ է մարդիկ էին, որ ասում են ժողովուրդ ջան, այդ ճանապարհ չի գնում ենք, այդ 5 կոպեկանոց կալբասը կամ 5 ռուբլիանոց կալբասից ինչ որ հուշերով, այս սովետական միության հուշերով ինչ որ որ գնանք լավ կլինի, չգիտեմ ինչ, ասենք ինչ որ մենք սովետական մտածելակերպից հետո դուրս չենք եկել, սովետական միությունը այդքան ուժեղ պետություններ չէր քանդրի, լավ տնտեսություններ չէր քանդվի, լավ կրթություններ չէր քանդվի, ուրեմն կա վատա եղել, որ քանդվել է, ժամանակին մի օրինակ բերեմ, ասում էին Նիգերը ստեղծեցին F-16-երին հաղթելու համար, ասում էին աննախադեպ ինքնաթիռը, այսօր F-16-ը տեսնում ենք ինչ է անում օդում, իսկ մի 29-ը ընդհանրապես չկարողացան օդ բարձրացնել, որտեվ այնքան հնացած ու մաշված բարոյապես մենք սա չենք հասկանում, մեզ խափել են, այդ երկաթե վարակույրը քաշել են, ասել են սովետական միությունը աշխարհի հզոր պետությունն է, ամեն ինչով է հետ եղել, Հայկ ջան, միշտ է հետ եղել, անկապ դու Մոսկվայից դուրս ես գալի, Մոսկվայից դուրս ես գալի, Պիտերից դուրս ես գալի Լենինգրադ, ես Կրասնոդարս կրեց սովա, Ռուսաստան սովա, հիմա գորմը ռուսի հետ ասենք չգիտեմ դրախտը կգնելու, ես հասարակ տրամաբանդ ցույց են տալի, չէ՞ մեկ են որ ցույց են տալի, ասենք արտասահմանում ոնց են մեքենաների մոդելները զարգացել, նայում ես ասենք ռուսական մեքենան 60 թվականին ու 2020 թվականին նույն բանն է, կամ բազմիցս ցույց են չէ՞ տվել որ սովետական միությունը ընդհանրապես առաջի տարիներին ամերիկյան մեքենաների կապիրովկայով էր զբաղվում, ասենք հա,
Հետո ինչ որ մի պահից հետո արդեն տեխնոլոգիաները բարձրացան, իրանք չկարողացան, ստիպացի դալացիներին հրավիրեցին, եկան ժիգուլիները դրեցին, ժիգուլների հոսքը սարքեցին։ Այսինքն գիտես ինչ կա, այս մենք երազի խաբեության մեջ ենք ապրում։ Այո, Ռուսաստանը իր բնական ռեսուրսների հաշվին ահռելի հարուստ պետություն է բնական ռեսուրսներով, բայց նաև այդ ահռելի հարստությունը կրկնակի ահռելի կերպով թալանվում է։ Հասկանում ես։ Այսօրվա դրությամբ մենք բռնել ենք մի պետության պոչը, որը հերիք չի իր սեփական ժողովրդին անխնա կեղեքում։ Նաև ասեք իր դաշնակիցներին այսպես գեղեցիկ ձևով դեմ է տալիս։ Բայց մենք օրինակ ըստ քեզի, ինչի համար Ամերիկան թույլ տվեց Թուրքիային մտնել ՆԱՏՕ, որ այսօր Թուրքը կարեցավ զարգանա, բայց որովհետև այն ժամանակ Թուրքիան իր առաջարկեց որպես բան, որպես ՀԿ սովետական ֆորպոստ։ Այսինքն Թուրքիերը միշտ խելացի դիվանագիտությունն է վար։ Տեսեք, ընդհանրապես մենք պետք է առաջնորդվենք հետևյալ սկզբունքով։ Ռոմանտիզմ, էսի Թուրքերի մոտ գնաց ինքը վատնա, ֆրանսիացիները, ասենք, մեր հետ են լավնա, հետո ֆրանսիացիները Սպուտնիկ ծախեց Ադրբեջանին վատնա։ Մենք պետք է մի բան հասկանանք, բոլորը ունեն շահեր։ Եթե մենք պետք է կարողանանք մենք առաջարկենք իրանց բոլորին, սпасարկել իրանց շահերը։ Օրինակ, հա, մենք պետք է կողմնորոշվենք, կտրենք, ասենք, մենք պատրաստ ենք սпасարկել ձեր շահերը այստեղ։ Հայաստանը այն պետությունը չի, որ կարողանա այսօր առանց որևէ ինչ-որ հզոր պետության այդ դաշնակից լինելու կարողանա ինքնուրույն գոյատևել։ Այսինքն, բնականաբար պարզ է, չէ՞, ունենալով նման վտանգավոր միջավայր, Հայաստանը պետք է կարողանա, ոնց որ Վրաստանն է անում, Վրաստանը ստեղծյալ իր անվտանգությունը ապահովում Միացյալ Նահանգների միջոցով։ Ինքը կարա ոչ մի հատ զինվոր չունենա Վրաստանում, իր անվտանգությունը արդեն ապահովված է։ Ինքը ոչ մի ռուս զինվոր չկա, ռուսական բազան հանեց Վրաստանից, բայց ինքը վստահ է, որ ինքը ճիշտ կողմնորոշում է ընտրել։ Ինքը գիտի, որ ինքը աշխարհի հզորների հետ է եւ որով մեկը իրան չի կարա մատով կպնի։ Հասկանում ես։ Մենք չհասկացանք այդպես էլ, որ Ռուսաստանը ընկալվում է չարիքի կայսրություն աշխարհի կողմից, որ այո, հիմա դա օբյեկտիվ է, օբյեկտիվ չի, դա մեզ պետք է հետաքրքրի։ Մենք պետք է հասկանանք ով է ուժեղ, ով է թույլ, ով է ճիշտ, ով է սխալ։ Մենք պետք է մի բան հասկանանք, որ մեր շահը ինչա պահանջում է սպային։ Լինել ուժերի հետ, մենք պետք է լինենք ուժերի հետ։ Մենք պետք է ինքներս գնանք օրակարգ առաջարկենք Ֆրանսիային, Միացյալ Նահանգներին։ Մենք պետք է մեզ առաջարկենք, մենք ոչ մի բան չենք արել։ Մենք ամեն ինչ վաճառեցինք ռուսներին, ամեն ինչ։ Ասացինք հենց պատերազմ լինել ռուսները կկանխեն, որ պատերազմ լինել ոչինչ 4 օրից ավել չի տևի, ռուսները կկանխեն, եւ վերջում պարզվեց ռուսները այնքան թույլ են, որ ոչ մի բան չկանխեցին։ Հակառակը հիմա էլ բացահայտ կանգնում ասում են, որ պետք է հաշվի առնել Թուրքիայի կարծիքը այս տարածաշրջանում, առանց Թուրքիայի չի կարող որևէ հաս լուծել։ Փոխարենը իրանց 5-րդ Շարասյանը Հայաստանում ամեն ինչ անում են, որ կանխեն հայ-թուրքական օրակարգը։ Հասկանում ես, գիտես ինչի՞։ Մի պարզ պատճառով, որովհետև իրանք չեն ուզում, որ Հայաստանը ուղիղ սկսի Թուրքիայի հետ խոսել։ Իրանք ուզում են մեր հարցերը Թուրքիայի հետ լուծեն երկուսով։ Հասկանում ես, այսինքն սա շատ կարևոր բան է, որ հասկանանք մենք, որովհետև եթե մենք անձամբ սկսենք Թուրքիայի հետ խոսել, իրանք ազդեցությունը կարող է պակասի տարածաշրջանում։ Սահմանը, եթե դու նկատել ես, ռուսները խոսում են սահմանի բացման, Ադրբեջանի հետ սահմանի բացման մասին։ Նրանք աշխատում են խուսափել հայ-թուրքական սահմանի բացման մասին, որտեղ հայ-թուրքական սահմանի բացման դեպքում բնականաբար պարզ է, որ Հայաստանը արդեն եւ ներդրումների առումով է բացվելու, ավելի նպաստավոր միջավայր է ստեղծվելու, եւ պարզ է, որ Թուրքիան բնականաբար փորձելու է ավելի ամրապնդվի տարածաշրջանում արդեն նաեւ Հայաստանում, սա ակնհայտ է։ Դրա համար նրանք ամեն ինչ անում են, որ կանխեն։ Իրանք ուզում են մեր փակ պահին հայ-թուրքական սահմանը ամբողջությամբ, եւ մեր հարցերը Թուրքիայի հետ լուծեն երկուսով։ Հարմ ջան, իսկ ո՞ր տեսակետը Թուրքիայի հետ սահմանը բացելու։ Ես ասեմ, ես նախ մենք պետք է հասկանանք Թուրքիան ինչ տեսակետ է բռնում։ Նա առաջին հերթին մենք պետք է ելնենք այն իրականությունից, որ նայ, մենք 100 տարի, չասեմ 100 տարի, այն սովետական միության ովերով է, երևի դա գալիս է սովետական միության մտածելակերպից, մենք մտածել ենք, թե մենք մեկ պետություն ենք, մենք մի օր կարողանալու ենք մեր հողերը հետ բերենք։ Գումարած այդ հայ դատականությունը, այդ դաշնակցական այդ ոնց ասեմ, այդ քարոշչությունը, այդ չգիտեմ, այն որ երկերով ամեն ինչ գravel ենք, բայց կյանքում իրականում ամեն ինչ կորցրել ենք, էլի։ Ասենք
դաշնակները ելնում էին սարից իջնում էին բոլորին գրավում էին կամ մենակ դաշնակները չի տարած մի հատ մեր երկերը նայեք էլի անին գրավեցինք կարսը գրավեցինք սաղ գրավեցինք բանը իրականում բայց ամեն ինչ կորցրել են մեր կողքը 80 միլիոնանոց Թուրքիայա բնակ դա հարևի մեկ իրեն չեն կարող փոխել մենք չենք կարող փոփոխություն կատարենք ասենք էս Թուրքիային հանեք ստեղից ուրիշ հարևան բերեք մեզ հարմար դրա կա անգլիական դիվանագիտություն որը կոչվում է ասում է պետությունները չունեն մշտական բարեկամներ եւ մշտական թշնամիներ Ես միշտ մի հատ լավ օրինակ եմ բերում, ասում եթե մենք հիմա վերադառնանք 450 քանի թվական, 51 թվական, Վարդան Մամիկոնյանին ասենք, մենք պարսիկների հետ ընկերություն ենք անում, Վարդան Մամիկոնյանը կարող է սրտի կատված տանը միջև ավարելի ճակատամարտ չհասնի։ Հասկանում եք։ Դու ես շատ պատկերավոր օրինակ եմ ուզում բերեմ, որովհետև Վարդան Մամիկոնյանի համար այն ժամանակ Պարսկաստանը նույն բանը, ինչ որ մեր համար հիմա Թուրքիան։ Միշտ, միշտ։ Նույն պապ թագավորի պահը վերցնենք, չէ՞։ Տես, պապ թագավորի հորը արշակին տիկ սարկեցի պարսիկները։ Մորը փառանձեմի։ Ժողովուրդ ջան, դե գիտեք, մարդիկ պրոստը նայ, Արմեն ջան, մարդկանց մոտ գիտես ոնց է, հիմա էլ են գերում, ես պահիտակ ընթացքում նկատում եմ։ Մենակ դե ոնց մենք Թուրքիայի հետ սահմանը բացենք, ախր ոնց դե գիտեք պրոստը ոնց բացատրես, ոնց բացենք։ Եկ մենք մեկուսացած էլ չենք կարող ապրենք։ Ես էլ եմ ստարմաբան։ Մենք մեկուսացած էլ երևի չենք կարող ապրենք։ Միանշանակ պատասխան չկա, ես հիմա դրան եմ տանում։ Տես, ես ինչի պապի օրինակը։ Մենք հիմա հպարտանում ենք, չէ՞, պապ թագավորը, ոչ էլ կանդ պապ թագավորից խոսում։ Որտեղ պապ թագավորը շատ ուժեղ դիվանագետ էր եւ պատմության մեջ էլ ինքը համարվում է շատ ուժեղ դիվանագետ, չէ՞։ Պապ թագավորը, երբ որ հորը սպանը, հորն ու մորը պարսիկները սպանեցին, եւ շատ դաժան ձևով, շատ դաժան, ամենադաժան ձևով։ Բայց պապ թագավորը, որպեսզի Հայաստանի արտաքին քաղաքականությունը կարողանա սարքի դիվերսիֆիկացված կարողանա մանևրելու տեղ ունենա ինքը միտումնավոր բարելավեց հարաբերությունները Պարսկաստանի հետ նա դրա համար նա պատմության մեջ մնացել է որպես մեծ դիվանագետ հիմա սահմանի բացումը շատ նուրբ թեմա է մենք ունենք դիլեմա կամ մնալ փակ փակ մնալ աշխարից այսինքն մենք պետք է մի բան հասկանանք դա աշխարի դեպի աշխար մեր կարևոր ճանապարհներից մեկը ամենակարճ ամենաէժան եւ տնտեսության առումով ճանապարհներից մեկը անցնում է Թուրքիայով Եմ եք սա պետքա հասկանանք։ Հիմա մենք պետքա շատ հավասարակշռված գործենք այս ոլորտում։ Ոչ պետքա քցվենք թուրքերի դիրքը, որտեղ դա էլ լավ հետևանքների չի բերելու։ Ոչ էլ պետքա մերժենք սահմանի բացումը, որովհետև սահմանի բացումը մեզ համար կարող է միայն մի օրինակ բերեմ։ Եթե հայ-թուրքական սահմանը բացվեց, Ռուսաստանը ավելի շատ ներդրում է անելու Հայաստանում։ Մի պարզ պատճառով, որովհետև մրցակցությունն է ստեղծվելու։ Հիմա մենք այն օրենքներով պետք է կարգավորենք ռիսկերը, վտանգները բոլոր, որոնք կան Թուրքիայի սահմանի բացման դեպքում։ Փակ պետությունը չի կարող զարգանալ։ Մենք այսօր ինչ ենք ասում, մեզ գումարը պետք որ զենք առնենք, չէ՞։ Եթե սահմանը բացենք, գումարը գալու է։ Մենք այդ գումարը պետք է սրտացավորենք, կոպեկ-կոպեկ օգտագործենք եւ մեր բանակը վերազինենք։ Եթե սահմանը չբացենք, գումարը չի գալու։ Հիմա դիլեմայի առաջ ենք կան, ի՞նչ անենք, բացենք թե չբացենք։ Հասկանում ես։ Ես ընդհանրապես կողմ եմ մարտահրավերները ընդունելու։ Դա մարտահրավեր է։ Մենք դա նոր մարտահրավեր է, որ մենք պետք է հասկանանք, որ իհարկե հիմա մենք պետք է սպասենք, տեսնենք նախ Թուրքիան ինչ դիրքորոշում է ընդունում։ Հիմա աշխարհը ակտիվորեն բանակցությունների փուլում է, եւ հիմա փորձում են Թուրքիային վերադարձնել խելոք այնտեղը, որտեղ նա պիտի լինի։ Թուրքերը մի փոքր փորձեցին ինքնուրույն խախտը խաղել խաղալ, բայց Միացյալ Նահանգների վերադարձից հետո, այսպես ասած, հիմա մենք տեսնում ենք ակտիվորեն թե ինչա կատարվում աշխարհում։ Հունաստանը ակտիվորեն զինվում է որպես մահակ Թուրքիայի գլխին, եւ մենք տեսնում ենք, որ ընդհանրապես հələ դեռ Թուրքիայի տնտեսությունը մեծապես կախված է արևմուտքից, մեծապես կախված է։ Եվ իրականում արևմուտքը շատ մեծ լծակներ ունի Թուրքիայի նկատմամբ։ Հիմա գնում է այդ լծակների ոչ թե կիրառման, այլ սպառնալիքի գործընթացը, սպառնալիքի։ Հիմա երբ որ մենք հասկանանք, որ Թուրքիան իր ախորժակը զսպում է եւ ինքը այսպես ասած կոնստրուկտիվ դիրքորոշում է ընդունում, այդ ժամանակ կարելի է մտածել եւ անպայման այդ հարցով զբաղվել։ Ուղղակի մենք մի բան պետք է հասկանանք։ Մենք ցավոք սրտի չէ, այսքան ժամանակ չենք հասկանում, որ մենք 2 միլիոն բնակչությամբ տարիներ շարունակ ավելի են գրգռել թուրքերին մեր նկատմամբ։ Անընդհատ կարս արդահան պահանջելով, անընդհատ հայհոյելով եւ չգիտեմ ինչ որ
նորանոր պահանջներ առաջադրելով իրանց նկատմամբ, դու պատկերացրու եք, մենք լինեինք 80 միլիոն, 90 միլիոն, ունենայինք այդպես զբանակ, Թուրքերը լինեին 2 միլիոն, ու մեր վրա այդպես հոխորտային անընդհատ։ Ինքան պրծել էր, նա չկար։ Մենք մտել էինք էկոնոմից հենց։ Իրականում մենք պետք է մի բան, մենք պետք է սկսենք պարզ մտածել, սառը դատենք։ Մենք չենք կարող ապրել թշնամական միջավայրում։ Ավելին ասեմ, մենք պետք է այնքան սառը դատենք, որ հասկանանք, որ Թուրքիան ու Ադրբեջանը ունեն հակասություններ եւ շատ լուրջ եւ պատմականորեն։ Թուրքերը անգամ ադրբեջանցիներին թուրք չեն համարում։ Կարող է թուրքալեզու են համարում, բայց թուրք չեն համարում։ Այսինքն մենք այս հակասությունների վրա պետք է արդեն կարողացած լինեինք, խաղացած լինեինք։ Հասկանում ես, մենք դա չկարողացանք անենք։ Մենք ասացինք, քանի կա Ռուսաստան, ասում եմ, քանի կա Քերին, հա, շոկոլադ գիտա։ Ամենստը մենք թալանել են, ամենջստը մենակ կերել են, լափել են, մտածել են, դե ռուսը մեջքներից կանգնած, այսա կռիվ լինի կգա էլի, ռուսը վերտալյոտներով կհասնի, ռուսնալ եկավ, բաց եկավ։ Ես բոլորին առաջարկում եմ մտածել մի հարցի շուրջ, ժողովուրդ, ամենա պրինցիպ է։ Ես բոլորին առաջարկում եմ, ընդհանրապես մեկ հարց ցես տվեք։ Հիմա տեսեք, Ռուսաստանը պարզա, ոչ է որ եթե Ռուսաստանը ուժեղ լիներ, նա երբեք չէր թույլ տա, որ Թուրքիան մտներ այս տարածաշրջան, այն էլ այս ձևով։ Ակնհայտ է, չէ՞ որ հիմա Ռուսաստանի պաշտոնյաների խոսքի ծերումա, չէ՞ որ իրանք աշխատում են մեծապես հաշվի առնել Թուրքիայի կարծիքը, կոմպլիմենտներ են ուղում եւ ակնհայտ է, որ վախենում են Թուրքիայից։ Հիմա ես մի հարց եմ տալի։ Ինչ ենք մենք անելու, եթե 4 տարի հետո թուրքերն ու ադրբեջանցիները ռուսներին ասեն հետեւյալը։ Կամ Ձեր առավել եւս որ Էրդողանը արդեն ակնարկել է որ 4 տարի հետո իրաց կարիքը չի լինելու։ Հիմա 4 տարի հետո մենք բռնում ենք էլի Ռուսաստանի փոչը եւ թուրքերն ու ադրբեջանցիները ռուսներին ասում են կամ զիջում եք Մեղրին մեզ կամ դուրս եք Մեղրի հարցը Մեղրի հարցը ուզում եք այս հարցը։ Չէ, ես հիմա ես ուղղակի հարց եմ տալի, բոլորիդ առաջարկում եմ մտածել, այտենց բոլորին այն որ բոլորը հենց ինչի՞ մա չեն հասկացել ինչա կատարվում։ Ես առաջարկում եմ հասկանալ։ 4 տարի հետո առավել եւս որ մենք տեսնում ենք, չէ՞ Սյունիքում ինչ որ ռուսականացման process է գնում, էլի որ իս դուր չի գալիս։ Հիմա հասարակ հարց եմ տալի, 4 տարի հետո բոլորին առաջարկում եմ Ռուսաստանը մոռացեք, որ մտնելու է պատերազմի այդ Թուրքիա, մեր չի կարողանալու մտնի։ Նա աշխատել է բանակցություններով հայերի հաշվին զիջելով։ Արմենի հետ, Արմենի չասած, որ պատ թակավորը պարսիկների հետ ինչ որ հարաբերություններ լավացրել է, նման բան ինքը չասած։ Հա։ Չէ, ես ասում եմ, հիմա տես, ես ուրիշ բան եմ ասում։ Ասում առաջարկում եմ բոլորիդ մտածել, այն որ հիմա բոլորը անհոգ նստած են, էլի մտածում են, թե ոչ մի բան էլ չի լինելու։ Ես հարց եմ տալի, 4 տարի հետո, երբ որ այս խաղաղարար առաքելությունը վերջանա, թուրքերն ու ադրբեջանցիները ռուսաստանի դեմ երկու հարց են դնելու, երկու հարց։ Կամ Մեղրին են պահանջելու եւ ասելու են դրա մենք պատրաստ ենք 20 տարով կնքել ձեր հետ արդեն պայմանագիր, որ դու 20 տարի մնաք խաղարար առաքելություն։ Բայց ռուսները համաձայնվելու են։ Ռուսները 100 տարի առաջ էին պատրաստ Զանգեզուրը զիջեին, նժդեհ բերկեն բոլորըս։ Կարմիր բանակը ջարդեց ռուսական փրկեց Զանգեզուրը։ Կամ համարես դեին ատում են։ Կամ ասելու է հետեւյալը, կամ ասելու են արդ Ստեփանակերտի իշխանությունը պետք է փոխանցես մեզ։ Այսինքն Ստեփանը հաջորդ 5 տարվա ընթացքում Ստեփանակերտի իշխանությունները պետք է ենթարկվեն Բաքվին։ Ուրեմն իմացեք, ադրբեջանցին հենց այնպես չի թողնելու, որ ռուսը այնտեղ կանգնած մնա, ոչ է Թուրքիան։ Եթե մենք սա հիմա չհասկանանք, մենք ունենք 4 տարի ժամանակ։ Ռազմականապես չենք կարողանալու այդքան հզոր։ Եկեք իրատես լինենք։ Չենք կարողանալու այդքան հզորանանք, որպեսզի կարողանանք կանխենք այդ վտանգները, բայց ի՞նչ ենք անելու։ Սա շատ պարզ տարական հարց է, 4 տարի հետո թուրքերն ու ադրբեջանցիները ռուսների առաջ նոր պայմաններ են դնելու։ Ի՞նչ ենք անելու մենք։ Մտածեք բոլորը։ Իմ սիրտը դրա համար է ցավում, ես բացատրում եմ, ասում չեք կարողանալու ոչ մի բան անել։ Եթե արտաքին քաղաքականություն չփոխեք, չենք կարողանալու ոչ մի բան անել։ Ես իշխանություններում ուզում ասեմ, եթե հեքիաթներ Նիկոլ Փաշինյանը հենց քո հարցի պատասխանը, որ դու տվել էիր Հայկ ջան այդ հարցը, հենց այդ հարցի մեջ ասում ա մեր ասում ա Վրաստանում իրավիճակը ուրիշ է, մոտավորապես եմ հիշում, բայց եթե խնդրում եմ կուղես էլ ինձ, ասում ա Վրաստանում իրավիճակը ուրիշ, այնտեղ կողմնորոշում կար, ասում ա այնտեղ արևմտյան կողմնորոշում կար, դրա համար Վրաստանում հնարավոր է պրոամերիկյան, պրոեվրոպական, պրոռուսական ինչ որ թե տարբեր, սենց մեր հեղափոխությունը ունիկալ էր նրանով,
Որ մենք ասում չունենք կողմնորոշում։ Դա որ չունենք ավելի հեշտ չէ՞ ես քեզի էլի Արմեն ջան, կներես։ Դաներ որ ունիկալը որն է, եթե նրանք ունեն կողմնորոշում ունեն արդյունք, դու չունես կողմնորոշում ու տեսնում ես ինչ արդյունք ունես։ Այսինքն հասկանում ես սա վրասիները իրանք շատ խելացի են միշտ եղել։ Իրանք ինչ են կարողացել իրանք տարածքները ավելի շատ պահել պատմության ընթացքում։ Որովհետև իրանք մի հատ մեծ ունիկալ է բան ունեն, հոտառություն ունեն իրանք։ Իրանք միշտ բռնում են ուժերի ճանապարհ։ Ես հիմա հարց եմ տալի քեզ, Հայկ ջան։ Իրանք շատ ավելի սառ են դատում։ Եթե վրացիք տեսնեին, որ ռուսները ուժեղ են, նրանք ճանկում կգնային դեպի արևմուտք։ Միանշանակ չեն։ Ոչ։ Նրանք հասկացան, բայց մեզի ես օրինակ ցենց եմ հասկանում, քանի որ եղել է միշտ էս Արցախի խնդիրը, այս մենք ԵԱՏՄ, Սերժ Քոչարյան, այդ կլանը միշտ ռուսների կներես ռուսում ունկերից կախված, միշտ ընդե իրանց բիզնեսները Ռուսաստան, Հայաստանի հիմնական օլիգարխները իրանց երկրորդ տունը համարել են Ռուսաստանը, որտեղ այսօր ծախ փախած են նորից Ռուսաստանում են, ինձ համար դրանք էլ են գերի, որոնց Պուտինն է պահում գերի, ասեմ, նույն Ռուսաստանը, տեսոր Հայաստանի նախկին օլիգարխներին, որոնք գտնվում են Ռուսաստանում, Պուտինի գերի է պահում։ Դե թո տան, նույն ձևի խիչ են ելնում, ասենք տվեք։ Մեր գերիներին հարգելի Վլադիմիր Վլադիմիրովի, մեր գերին Թալանչի գերիներին ուղարկի Հայաստան, նրանք պետքա դատվեն։ Ինչու են եկել այդ միլիարդները բերել են, սամալյոտներով դոլարները քեշով կրել են Ռուսաստան, չէ՞ ասում են։ Գնացել է։ Հայկ ջան, նայ Ռուսկով չէ, գիտես ինչ, ուզում եմ ասեմ, միշտ Ռուսաստանին իրանք ավելի մոտիկ են գտել, հարմար պետություն, հայությունը ընդ է շատ է, հայկական Հայաստան, հեկները Սայուզ Արմեն Ռասի, միշտ հայ ամենքի նախագան, Արա Աբրամյան, միշտ իրանց կլան ընդ է եղել, դրա համար իրանք գերադասել են, ոչ թե վրացումը ընդգրեն, ասենք, Եվրոպա, չգիտեմ, ուրիշ մեզի ավելի ուժեղ երկրներ գտնել, որ Հայաստանին կողքնի, այն ընտրել է Ռուսաստանին, որ իրանք վերջիվայնատ կփախնեն ընդդեմ իրանց բիզնեսը ընդդեմ դեստը ժողովրդին իշխանեն կանեն կկոտորեն կուտեն Արցախը կվեկանեն ջանդամ։ Այ ռուսա այսօրվա Ռուսաստանը մի հատ մեծ փչած փուչի կա, որպեսի բոլորը հասկանան։ Այդ գերձայնային ռակետները, որ ոչ մեկ չի տեսե, այդ 5-րդ սերունդի սամալյոտները, որոնք փորձարկված չեն, նրանք տեխնոլոգիա չունեն, որտեվ դա թալանված երկիր է, հասկանում ես։ Նրանք 20-րդ տարի լավ զենք ունեն, բայց 21-րդ տարի զենք նրանք չունեն։ Չենք էլ կար, չեն էլ կարող ունենալ, որովհետև մենակ արի հիշենք այս Սերդյուկովի պատմությունը, որ 300 միլիոն դոլար հատկացվեց 10 տարի առաջ նոր նախագծեր ստեղծելու համար ռազմական, 300 միլիոնն էլ կերան։ Հիշում ես դատական գործերը, կարծեմ Սերդյուկովի քարտուղարուն սկսեցին դատը, հետո թողեցին բոլորին։ 300 միլիոն դոլար, հասկանում ես, նոր նախագծերի համար։ Արմեն ջան, իսկ ինչ ասես, օրինակ կներես, որ ուստի մենք այնքան հարցում ենք, սենց անընդհատ ծավալվեցին մեր թեմանը, ես հարցերում ունեի նաև տալու, որ սենց սա վերջերս ես որ ես պրոստո մոտոս նշել էի, որ Իրանը հայտարարել է, որ մտնում է ԵԱՏՄ-ը։ Օրինակ դրա մասին ինչ կարող ես ասել Իրանը։ Ասեմ, ստեղ ես նախորդ հաղորդմանս մեջ էլ տվեցի, ես շատ մտահոգված եմ, որտեվ Իրանը սանկցիաների տակ է, պատժամիջոցների տակ է։ Հիմա տես ինչ է տեղի ունենում։ ԵԱՏՄ-ն դառնում է մեկուսացված պետությունների ապաստարան։ Մենք ամենամեծ նայ, այստեղ հարցը արևմուտք Ռուսաստան չէ, այստեղ հարցը հայ ժողովրդի շահը։ Լահերը միանշանակ իմ լավ գիտես։ Նա մենք ումից ինչքան ավելի շատ կարող ենք ումից ավելի շատ կարող ենք ունենալ։ Սա պետքա դառնա մեր գլխավոր մտածելակերպը այսուհետ։ Մենք թքած, մենք բարեկամ չունենք, չունենք։ Ռուսական զորքը մտավ վան 15 թվականին։ 2 օր հետո ոչ մի բան չթողելով գնաց։ Մտան մեզ կոտորեցին։ Մի հատ փամփուշ չեն թողել։ Հասկանում ես, այսինքն մենք բարեկամ չունենք ռուսական զորքը մեզ, Ռուսաստանը մեզ միշտ որպես մանրադրամ հետ ատավ է թուրքերին։ Մի հատ արևմտյան Հայաստան արինային։ Մենք 100 տարի թուրքերի հետ թշնամանալու գնով ռուսներին պաշտպանեցինք։ 100 տարի մենք մասնակցեցինք իրանց հետ ռուս-թուրքական պատերազմներին, թշնամացանք թուրքի հետ, նրանք մեզ միշտ մանրադրամ վերադարձնում էին։ Վերցնում էին ինչ որ մի բան, ինչ որ պետք է պատերազմներից հետո, արևմտյան Հայաստանը վերադարձնում էին, թքած թե նրանք թուրքերը հասկանում են հայերի վիճակը, որոնք օգնել են, մասնակցել են, օգնել են, որ հաղթեն այդ պատերազմը ռուսները, եւ մեզ վերադարձնում են նորից թուրքերին։ Հասկանում եք այդ։ Երբ Հայաստանի պատերազմից ինչքան հայ մահացավ, Արմեն ջան, ինչքան հայ գնաց մահացավ։ Տամ թշնամի հասկացություն գոյություն չունի։ Բարեկամ ենք մենակ մենք իրար, արյունակից հայերս։ Մնացած ոչ մեկ մեզ բարեկամ չի։ Չկա տենց հասկացություն։ Մենք պետքա սկսենք սա հասկանալ, գիտակցել։
մինչև սա չհասկանանք, մենք հաջողություն չենք ունենա։ Մեր միակ նպատակը պետք է լինի, որպես պետություն, ումից ավելի շատ կարող ենք փոկել։ Վերջ, չկա տես բան, ինչ ռուս, ինչ արևմուտք, ինչ ամերիկացի, տես բան գոյություն չունի։ Այսինքն տես, հիմա նույնն էլ բանը, հարցի հետ կապած, մի հատ կհիշեցնես, կարևոր բան ունեի ասելու, ինչ հարց էի տալի։ Հա, Իրանի հետ կապված։ Իրանը իզգոյ պետություն է։ Իրանը ընդհանրապես տեխնոլոգիա չունի, ասում բռնապետական երկրներից հիմնականում գալիս է սուտ տեղեկություններ։ Մենք ունենք ես, մենք ունենք են, բայց ենք ոչ մի չունեն։ Էն էլ 21-րդ դարի զենք։ Իրանն էլ չունի ոչ մի բան իրականում։ Ունի շատ հին, կարող է ռակետա արտադրում, կարող է հին տեխնոլոգիաներով ատոմային բոմբա արտադրում, ասենք դա ինչ որ նորություն չի, ատոմային բոմբի տեխնոլոգիան շատ հին է, ասենք եւ այլն, ատոմային ռումբի։ Բայց եկեք մի բան հասկանանք, մենք շարունակում ենք մեկուսանալ։ Մնում էր Իրանը մտներ Եվրասիական տնտեսական միություն, հիմա Իրանի բազմաթիվ ընկերություններ եւ բազմաթիվ ոլորտներ պատժամիջոցների տակ են։ Ուրախ, ուրախ եթերով հայտարարում են, Իրանը պատրաստվում է մտնել տնտեսական միություն։ Հիմա ոչ չասես, այդ բոսյակներ, այդ որ Իրանը տնտեսական միություն, Եվրասիական տնտեսական միություն, դուք ինչ եք անել, ո՞նց եք համագործակցելու, դուք էլ եք պատժամիջոցների տակ մտնում, էլի շարունակում եք քամուն հակառակ գնալ։ Դուք առաջինը պետք է հելնեք, ասեք, ուր ես գնում, ու ի՞նչ Իրան, ի՞նչ պատժամիջոց։ Հասկանում ես, դուք մենք ինքնուրույն մեզ փակում ենք այդ ակցիանի մեջ, մենք շարունակում ենք կտրվել աշխարհից, մնա Թուրքիայի համար սա նվեր է։ Երբ որ Չավուշօղուն ակնարկում է, ասում է, դուք չեք հասկանում, ասում է, որ դուք հիմա ձեզա ձեր տալի, որ մեր հետ խոսակ, նա չի խափում իրականում, որտեղ դա նվեր է մեր մեկուսացումը աշխարհից, որտեղ Թուրքերը վաղ մյուսները կարան արևմուտքից ստանան ռուսների հետ հակամ ռուսների հետ հակամարտության պատրվակով կարող արևմուտքից ստանան թույլ տվություն գալ ցից Հայաստանի վրով անցնել։ Որևէ մեկը պատկերացնում է դրա հետևանքը։ Որևէ մեկը պատկերացնում է, որ Ռուսաստանի ներկայությունը տարածաշրջանում դա հանդիսացավ պատճառ, որ մեզ այս օրը գցեցի։ Ռուսական նկարտումների պատճառով։ Վարդգես Քրիստինյան ջան, ի՞նչ վարչապետ, ինչի մասին եք խոսում։ Մի քիչ խնդրում եմ ուշադիր եղեք, մի մեկնաբանություններ գրեք։ Մարդը Բոսյակ ասում է տվյալ այդ մի խոսքով էլ ասեն գրել են այդ Բոսյակում եք ասում վարչապետին։ Ասենք ո՞նց են էլի մտածում։ Չեն լսում, արագ գրում են։ Իրաց չի հետ ակրկրում, ասես թե ինչ են խոսում։ Իրանք պրոստո մենակ գրում են։ Բոսյակը լսան, всё արդեն։ Էլ իրանց ուրիշ բան չի հետ ակրկրում։ Շարունակ ասում են կաներ ես։ Ես անվանական ոչ մեկին չեմ վիրավորում։ Ես ընդհանրապես, ասենք, ընդհանրապես այդ կառույցի տրամաբանությանն եմ ասում այդ ամեն ինչը, հասկանում ես։ Ինչ լսում էլ այդ եմ ասում։ Չէ, անվանապես ես չեմ վիրավորի ոչ մեկին, դա բան չի, անկապ ես ես բառը որ ասում ներողություն եմ խնդրում միշտ, որովհետև ուղղակի հասկանում ես, մենք ես մտածելակերպը պետքա փոխենք մեր հայր ջան։ Մենք ընդհանրապես սխալ ենք մտածում բոլոր հարցերով։ Մենք պետքա աշխարհի համար ավելի բաց լինենք։ Մենք չենք Ամերիկային պետք արտուղարը, Ամերիկյան պետք արտուղարությունը շատ պարզ ասեց, քանի ռուսական խաղապահները ատեղ է, սպասեք նոր սադրանքներ։ Ո՞վ պարզ ասեց, նրանք չեն ապահովելու ձեր անվտանգությունը։ Մինչև իրա ասել է, ես առաջին օրվանից ասում ասեցի, ազգովի պետքա դենակ փո։ Մեզ թվում է մենք ոչ մի բան չենք կարանենք։ Ես այն մարդն եմ եղել, որ լուծում եմ առաջարկի, ասել եմ ուզում եք անվտանգություն, ազգովի գնացեք փողոց 200,000-ով, 300,000-ով ասեք, որ մենք ուզում ենք միջազգային խաղապահներ։ Եվ դուք տեսեք աշխատ ես հետո նկատեցի դրա մասին, որ անդրադարձել էր։ Առաջին Հայաստանին պետք էր ստորագրելուց հաջորդ օրը ես ասել եմ, գնացեք պահանջեք, ազգովի դուրս եկեք փողոց եւ պահանջեք միջազգային խաղապահներ։ Լրիվ իրավիճակ կփոխվեր, ռուսները կհավաքեին իրancs, շուտ կվերադարձնեին գերիներին։ Մենք չենք կարողանում հասկանալ, գիտեմ ենք ճշում չեն կործադրում, մեր բանը այդտեղ չեն դնելու։ Եթե մենք ամեն ինչին հլու հնազանդ համաձայնվում ենք, այսինքն մեր գերիները մնալու են այնտեղ երկար։ Հələ մի հատ վրացիների հետ նույն բանը լիներ։ Տես, բայց ասենք Հայաստանում մենք դուս գայինք փողոց, ասենք հա Հայաստանում դու դուս գաս փողոց, միջազգային խաղապարներ խնդրես, ո՞վ է լսելու։ Տես ցավը։ Իսկ դուք դա ասենք ավելի շատ Սփյուռքում, իսկ դա մի գուցե ավելի շատ Եվրոպայով արտասահմանում դուրս գային։ Չէ, որովհետև ցեզ ասեմ։ Եվ նայ, քանի դեռ Եվրոպա Հայաստանի Սփյուռքը մեծ ազդեցություն չունի Հայաստանի վրա, իրականում քաղաքական ազդեցություն չունի։ Դա ոչ մի օգուտ չեր տալու։ Բայց ես մի բան ասեմ, այստեղ շատ հետաքրքիր մի բան ես պարզեցի։ Այո, ես հասկանում եմ, որ ժողովուրդը այս դեպքում որփ էր։ Որփ էր, որովհետև մեր քաղաքական դաշտը ընդհանրապես կապ չունի մեր պետական շահի հետ։ Մեր ժողովուրդը
Որփա մնացել էսօր։ Ցավոք սրտի, որովհետև տաքսա 10-նյակ 30 տարի, այսպես ասեմ, շարունակ, թող 30 լինի, այո, հենց 30 տարի։ Սկզբից քաղաքականություն լսվեցի չտեսները։ Հետո արդեն ուն վրա շատ կամպրոմատ կար, իր ճանապարհը առաջ էին բացում, ինչի՞, որտեղ բա հասկանում ես, չէ՞, ասենք Սերժ Սարգսյանի սիրած ոճներ, ով որ շատ ուն վրա շատ կամպրոմատ կար, դրան ավելի շատ թողում էին, որ առաջ գնա։ Դու հասկանում ես, ովքեր են լծված մեր քաղաքական դաշտում, հատուկ այդ մարդիկ են, որոնք այն էլ իրանք առանձնապես, ասենք, բաչուն են, և շատերը վախենում են անգամ ինչ-որ նախաձեռնություններ դրսևորեն։ Եթե օրը ցերեկով կարողացան Վազգեն Սարգսյանին ամբողջ կառավարությունը վերացնեն, աշնարում եկի չէ լավ, Արմեն ջան, ես հենց էտի խոսում եմ, իմ կրիշը փախտում է, թե ժողովուրդն էլ իմանար, այդ ժամանակ սիրելի հայրենակիցներ, հարգելի ժողովուրդ ջան, նույն 17 կուսակցության պարագլուխներից ոչ մեկ դուրս չեկավ փողոց եւ Ռոբերտ Քոչարյանի հրաժարականը չպահանջեց, Սերժ Սարգսյանը ԱԱՑ-ի շենքից դուրս չշպրտեց այդ ժամանակ, երբ որ օրը ցերեկով մտան ազգային ժողովի մեջ կարևոր դեմքերի պարզապես բարիս ուղի իմաստով ոչինչ չարեցին, ոչ մեկ դուրս չեկավ փողոց եւ չպահանջեց Սերժ Սարգսյանի ու Քոչարյանի հրաժարականը։ Այո, ոչ մեկ, նույն Վազգեն Մանուկյանը դուրս չեկավ փողոց, նույն Արա Աբրամյանը Ռուսաստանից ոչ մեկ փողոց դուրս չեկավ եւ չպահանջեց Ռոբերտ Քոչարյանի հրաժարականը։ Երբ որ օրը ցերեկով թուրքերը մտան ազգային ժողով, թուրքերը, նույն թուրքը, դա սահմանում չէ, սահմանում գոնե գիտեն, որ թուրքը սահմանին հա տղեկը պահում են։ Ես ինչի կարողացավ մտնել։ Այս է մեր խնդիրը, որովհետև դրանք վստահ էին, որ քաղաքական դաշտի մեծ մասը ծպտում չի հանելու։ Արտաքին այն ուժերը, ովքեր օգնեցին, նպաստեցին ներքին ուժերին իրականացնել հոկտեմբերի 27-ը, նրանք շատ լավ գիտեին, որ հայերին հեշտ է առնելը քաղաքական դաշտ նկատի ունեմ, էլի ժողովրդին չէ։ Այսինքն իրանք շատ լավ գիտեին, եթե բերանները փակելու ձևերը կար։ Եվ ցավոք սրտ կարևոր հարցեր են տալի, չկա որ պատրաստ է հանուն ժողովրդի, մեր քաղաքական դաշտում չկա մեկը քաղաքական գործիչներից, որ պատրաստ է հանուն ժողովրդի անգամ դույզն ինչ իր կյանքը վտանգել, համարձակ կարծիք հայտնել, ճիշտը խոսալ, մարդկանց մեջ վախի մտոլորտ են մտցրել, դրա համար այսօր ներվել են, այսօր նախկինները, որ ասում են նախկին ներվում են, Արմեն ջան, իրանք զարմացել են, որ ժողովուրդը ազատ իրանց քննադատում է, իրանց երեսին ճիշտը ճպցնում է, ասենց ասեմ, իրանք շատ են ներվել, ու ամբողջ ցավը գիտեք որնա, ես հիմա շատ ժամանակ ասենց ընդհանուր եմ խոսում, ասեմ էլի, ամբողջ ցավը գիտեք որնա, որ նայում ես օրինակ երկու օր առաջ, երբ որ ես օպերայի տարածքում էի, պատական մոռացել էի, որ այդ օրը 17 ընդդիմադիր մի խոսքով սենց հելիլ են, ասենք պետք է հավաքվեն, ու նայում ես մեջներ էլ, ես կողքերով ընդհանուր ասում էի նույնիսկ, ամբողջ ցավը այն էր, որ կամ իրանց մեջ օլիգարխ մասան, այն ովքեր ունեն լավ բիզնեսներ, ես դրանց չեմ մեղադրում, որ գնացեք ագրել են, ասենք Քոչանի կողքը, Սերժի կողքը, մյուսի, ես չեմ մեղադրում իրանց, մարդիկ դրանց միջոցով թալանել են, հարկ չեմ վճարել, զանգել են լավ ախպերներին, տարածքներ են եկել, բիզնեսներ են դրել, ես իրանց չեմ մեղադրում, բայց ես մեղադրում եմ այն 40, 50, 60, 70 տարեկաններին, որոնք կոշիկը ծակ, բայց ինքը գնացել գորմա կեցը Ռոբերտ Քոչարյանը, կեցը Սերժ Սարգսյանը, կեցը Վազգեն Մանուկյանը, Նիկոլ Դավաճան։ Պատկերացնում ես, մարդը 50 տարեկան, ոչ մի սեփական կատու չունի, հետույքից հոտ քաշի, բայց ինքը գորմա կեցը Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանը ինչ արել այս երկրում, որ ասենք տնտեսությունը թզորանա, զարգանա, մարդիկ չարտագաղթ են, այսօր 2.7 թրիշ կա թռվում Ռուսաստան, ամբողջ լրատվական դաշտը օթանաբակայանում է։ Ռոբերտ Մինես պանիկա։ Ու շատ կարևոր բան, երկու շատ կարևոր բան, շատ կարևոր, պետք է խոստովան, սաղ երկիրը ծախեց ռուսների, որի պատճառով ծաղրում է հիմա, ծաղրում է ուղղակի, ասում ես էլ ինչ խոսով, սաղ երկիրը երկաթ գտից բռնած ռուսներին է, ռուսների ջուրը կներ, ջուրը չէ, հոսանքը ասենք, որ ստեղության տեսան ինչ պատմություն եղավ, մեզ պարտքի տակ գցեցին, Ավել Կարապետյանին ուղարկեցին, որ փրկի այդ պատմությունը, այդ հարցը փակեն, էլեկտրիկ Երևանը հիշում ես, ասենք, հա։ Ինչ ռուսներին չի, ամեն ինչը, կապը, օրանջ կապ ունենք, միակ ֆրանսիական կապ ունենք, հանեցին դրանց լարեցին։ Այսինքն, այսօր երկրորդ կարևոր բանը, սա երկիրը սակեց շինարար եւ տաքսիստ։
Հետո ասեց ես 14 տարի չգիտեմ ինչքան արդյունքի հիշում ես այդ արդյունքի թվերով աճերի մասին էր խոսում։ Հետո հենց առաջին իսկ տնտեսական ճգնաժամի ժամանակ փլվեց սա, այդ կարտոնի պես սա փլվեց, որտեղ սխալ տնտեսություն էր զարգացրել։ Այսինքն տնտեսությունը ինչքան փոքր սա, դե շինարարությունը գիտես ինչ էին անում, գիտես շինարարությունը ինչ փողեր էր հետ գալի, պատկերացնում ես։ Լավ ջան, դու մտ կարևոր դիտարկում ունեմ հարցանը, որովհետև ես միշտ ուզում եմ, որ ժողովուրդը ամենտեղ այս թեզ օգտագործես իրականությունը, էլի, որովհետև ժողովուրդը անընդհատ ասում է դրսում, էլի, հիմնականում ստե դրսում կան 10-ից մի հոգի կարող է հայտնվի, պայտակ ասի, վայ դե, բայց Քոչարյանի ժամանակ Հայկ ջան, գիտես, ինչ լավ էր։ Միտքը, ինքը ընդհանուր մարդիկ չեն ուզում պրոստա պատկերացնել, որ Քոչարյանի ժամանակ ամբողջ աշխարհի տնտեսությունը զարգանում է։ Ամբողջ աշխարհը ռոպե ռոպե Նավթի գներն է բարձրացան Ռուսաստանը։ Հետ եմ ասում, հզորանում էր օր-օրի նոր տեխնոլոգիաներ, նոր զարգացումներ, կյանքը բաբշե երում էր, էլի Ռուսաստանը մար խոպան չի գնում, էլ խոպան նորմալ ռուբլի էր աշխատում, հետ էր գալի, ասենք այնպես չի որ ստեյա հզորացել, ստե ինչ որ բան որ զարգացել է, գիտես թոշակները բարձրացել է, կտրուկ 10 անգամ ավել հրաշքներա գործը չէ, ծախել է, պրոստ ամբողջ աշխարհում իրավիճակը շատ լավ է։ Այսօր քննադատում են, որ Շոու բիզնեսմենը քննադատում է, որ այսօր ինքը չի կարող գումար աշխատի, բայց չի հասկանում, որ Եվրոպայում ես մի շարք տեղեր խոսում եմ, ժամը 6-ից մարդիկ տանից դուրս չեն գալի։ Այսօր Հայաստանի կաֆեներն աշխատում են, ռեստորաններն աշխատում են, քաղաքում աշխուժություն կա։ Եթե համապատես ամբողջ աշխարհը, այսօր Հայաստանը դրախտ է։ Կոնկրետ այսօր, որտեղ ամեն ինչ աշխատում է հիմնականում։ Եվրոպայում ասում են ժամը 6-ից դուրս չեն թողում։ Մարդը 300 եվրոյով, 500 եվրոյով Ասենք մարդը 3000 դոլար է ստանում, ասենք լավ 3000 եվրո, 300 եվրո է տուգանում դիմակայամը, ստել ասենք 100000 դրամ ստամ 5000-ը տուգան, բայց ստել վաղուց չեն տուգան, վաղուց չեն տուգան։ Պեկը շատ հետաքրքիր հումորային կոմենտ էր գրել, չհասցրեցի աննկատ, ասում է, բանը, հայերի տղամարդկանց կեսն էլ է ռուսինը, շատ ուժեղ էր։ Չէ, հիմա ինչն է ասած, Սարմի ջան, ուզում եմ ասեմ, խնդիրը հենց այտեղ է, էլի, որ ասենք չգիտեն ում համար ինչ են ասում, էլի ասում են իրա ժամանակ էս էր լավ, իրա ժամանակ էն էր լավ, մոռանում են, որ այդ ժամանակներն իրոք հրաշալի տարիներ ա եղել, զարգացման տարիներ ա եղել, պոլիպեդելը լներ, կներես պոլիպեդ այդ ժամանակ, ավելի մեծ զարգացումներ կլներ Հայաստանում, քան ինչ որ մի բան։ Ես քեզ մի բան ասեմ, ես անկեղծ քեզ մի բան ասեմ, ուրեմն Քոչարյանի ժամանակ կարող ա ինչ որ դեմ չեմ, ինչ որ մի բախ, ասենք այդ փողերի տրանսֆերտների, ես ինչ եմ ասում, Ռուսաստանը շատ արագ թափով սկսեց զարգանալ, հիմնականում այդ տրանսֆերտների հաշվի ժողովրդի ձեռը փող հայտնվեց, հասկանում ես, շատ մեծացան այդ խոսքերը եւ ավելի լավ սկսեց ապրել ժողովուրդը, այո, Քոչարյանի ժամանակ որոշ շրջանում սկսեցին աշխատավարձեր բարձրանալ, բայց արի գլխավորը դա չի, գլխավորը նաեւ որ Ռոբերտ Քոչարյանը վաճառեց երկիրը, ուղակի բլոկանում էլի Հերվանանում իքը սխալ երկիր, սխալ տնտեսություն կառուցեց, եւ բայց մի բան ասեմ, այստեղ մի հատ շատ հետաքրքիր հանգամանք կա, մեր խնդիրները, մեր պարտությունը սկսվել է հոկտեմբերի 27-ից, հոկտեմբերի 27-ից, երբ որ Վազգեն Սարգսյանը ինքը իմիջալուց, երբ որ վերջում ուշքի է, կամ նա հասկացավ, Վազգեն Սարգսյանը ինքը շատ պարզ գիտակցում էր, որ այս իրավիճակով մենք ունենալու ենք այս նույն արդյունքը, դրա համար ինքը, եթե հիշում ես, Միացյալ Նահանգներ այցից հետո իր խնդիրները սկսվեցին այդտեղից։ Վազգեն Սարգսյանը եկավ Միացյալ Նահանգները, ասում են որոշակի պայմանավորվածությունա ձեռք բերել, հետ եկավ, նա հասկացավ, որ պետք է Հայաստանը դիվերսի բազմազանեցնի իր արտաքին քաղաքացիություն, դեպի ուղղակի Ղարաբաղի հարցում որոշ հաջողություններ ունենա։ Բնականաբար որոշ մարդիկ խառնվեցին իրար, որովհետև հասկացան, որ իշխանության ու փողի պայքար էր ընդամենը։ Վազգենը ուզում էր լուծել ազգային, ես Վազգենով հիացած չեմ եղել, Վազգեն Սարգսյանը ընդհանրապես ինքն իրան շատ վատ ապահել, հատկապես որոշ շրջանում, ես հիշում եմ, շատ վատ խոսում էր ժողովրդի հետ, շատ վատ ելույթներ էր ունենում, բայց ինքը որոշակի առումով շատ կարևոր դեր ա խաղացել եւ պատերազմում, ասենք համախմբման գործում որպես առաջնորդ, հա, բայց Վազգենի մեծությունը նրանում ներկայանում, որ ինքը մի պահ եկավ, ինքը ուշքի եկավ, ինքը ոչ միայն ուշքի եկավ, ինքը գործել, ինքը գործել, ինքը հասկացավ
Դա ինքը հասկացել էր ինչպես կա, ինքը երբ որ ինքը ասում են, երբ որ հերացրեց Լևոն Տեր-Պետրոսյանին իշխանությունից, չի խոսում են, չէ՞, այդպես են ասում, որ ես դեպքան ինքը հերացրեց իշխանությունից, ինքը շատ լավ էր պատկերացնում էր ինչպես պետք է լուծվի այդ հարցը, այնպես չի, որ չէր պատկերացնում։ Եվ ինքը գնաց եւ սկսեց պայմանավորվածություններ ձեռք բերել Հայաստանը տանել ավելի մոտ աշխարհին, այսինքն խաղացող սարքել աշխարհում։ Բայց քանի որ մի ցավոք սրտի մենք տարիներ շարունակ դավաճանությունից ենք դուժել, հերթական անգամ այդ դավաճանները Հայաստանը խորտակեցին։ Դավաճան ասել դա քիչ է։ Իրական դավաճանությունը հիմա չի տեղի ունեցել, է։ Իրական դավաճանությունը հոկտեմբերի 27-ին է տեղի ունեցել, երբ որ բոլորի լուր համաձայնությամբ Վազգեն Սարգսյանին, Կարեն Դեմրճյանին ուղակի բան արել, բարի տվեցին։ Հանուն ինչ-ի՞ց անձնական, նեղ անձնական կեղտոտ շահերի։ Դրա համար ինչ-որ դոլարով միլիարդատեր են դառնա։ Չինոնդիկը, եթե մի երկրում չունենալով բիզնես, կարա դոլարով միլիոնատեր դառնա, այդ պետության վիճակն ի՞նչ պետք է լինի, Արմեն ջան։ Եթե պապական կտակ չունի, այսօր կներեք էլի, որ ամանական եմ ասում, բայց պետք է ասեմ, Ֆեդրա Քոչարյանը, Քոչանի, Քոչանների ընտանիքը, բացեք բիզնեսները։ Ես մի քանի օր առաջ գրել եմ կենտրոնում Ստեփանո Ռիչի խանութը։ Կոստյումի գինը, ասենք 10 միլիոն դրամ ասած։ Նախկիններ 200 եվրոյի։ Նիկոլ Փաշինյան մի տարվա աշխատավարձի մի հատ կոսում երևի չառնի։ Որտե՞ղ է, պատմական կտակ է։ Նայ, ամբողջ խնդիրը հետեւյալն է, այո, այստեղ հարցը գիտես որն է, որ Ռոբերտ Քոչարյանը այսօր ելույթ ա ունենում այն դիրքերից, որ իբր եթե ինքը լինի, Ռուսաստանի հետ հարաբերությունները ավելի սերտ կլինեն, չէ՞։ Հիմա ես մի բան ասեմ։ Երևի Պուտինին ասած գերիների պահի, պահի մի քիչ բան անեմ, էլի։ Հարաբերությունները այդքան սերտ է, այդքան լավ են Ռուսաստանի։ Ժամանակին գույքը այդ ընդհանրապես 100 միլիոն դոլար է։ Ռուսաստանը ում ասես պարտներ, այն Էրիտրեաների, Զիմբաբվեներից, Կուբաներից բռնած չգիտեմ, ինչքան պարտքուներ ներեց։ Բոլորին ներել է պարտքերը, 100 միլիոն դոլարը ներել չկարողացավ դա։ Հերիք չի Պարսկաստանից եկող ամենակարևորը, վրացիները շատ էին ուզում, որ մենք Պարսկաստանից եկող գազամուղը մեծ դիամետրով սարքենք, որպեսզի համ տրանզիտ կարողանանք սարքել, մենք գործոն կդառնայինք։ Ռուսաստանի պահանջով Ռոբերտ Քոչարյանը այդ գազամուղի դիամետրը փոքրացեց, հետո նվիրեց ռուսներին այդ գազամուղը։ Չափին կներես, մենք երևի իրանք մեզի ասում են զոմբի, որովհետև մենք այդպես բաները չենք հասկանում, էլի։ Մենք ցոմում ենք զոմբի, չենք հասկանում։ Դա ամենաիսկական դավաճանությունն է պետության նկատմամբ։ Ավելի մեծ դավաճանություն ես չեմ պատկերացնում։ Ասում եմ Արմեն ջան, իրանք որ էսի հիմա մենք խոսում ենք, իրանք ասում են դուք զոմբի եք, հասկանում ես, թե ցավը զոմբի, իրանք չեն պատկերացնում, որ այդ խանութների կողով Երևանի կենտրոնով որ քայլում ես, այդ միլիոնները որ նայում ես, մոնումենտի այդ վիլաները, որ աթսը, որ երևի ատոմային ռումբ կցեն, մոնումենտին ոչ մի բան չլի դրանց տանել, այնտեղ մի քանի շերտով պին ցարկած է, էլի այդ վիլաները, ասենք դու ո՞ քննադատում ես իրանց, նշանակում է որ դու Նիկոլի զոմբի ես, չէ, ինձ ասում են դու Նիկոլի զոմբի ես երևի, պատկերացնում ես ամբողջ ցավը որնա, երբ որ դու մի խոսքով էլի, պարզ է, այդ պրոստա անընդհատ որ ծեծված թեմաները, անընդհատ էտի հարությունը գիտի, չեմ ուզում։ Շատ ենք խոսացի, ես քո տեսակետները լավ գիտեմ, ես շատ լավ գիտեմ, հիմա բարձրաձայնելու չի, մենք իրար հետ շատ ուրիշ բաներ ենք խոսացել, որ ներքին մեր երկուսիս համար է, բայց ես լրիվ հասկանում եմ, ցավոք սրտի ասում եմ, ես ընդհանրապես հիմա աշխատում եմ ներկայ իշխանություններից չխոսել, որտեղ ես նրանց գործոն չեմ համարում ընդհանրապես, ընդհանրապես։ Հասա։ Ես ասում եմ, ես մի բան եմ ասում, որ ես սպասում եմ, տեսնեմ ինչա լինելու, այսինքն եթե նրանք հիմա այս ամենից հետո չսկսեն լուրջ ռեֆորմներ իրականացնել, շատ ավելի վատ հետևանքներ ունենալու, բայց մյուս կողմից ես ասել եմ դրանից վախում։ Ժողովուրդը կոպես մարդիկ, որոնք շատ կարևոր գործ են անում։ Իմի ջալուց ասեմ, ես շատ լավ գիտեմ, որ դու ընդհանրապես այդ զոմբի ասողն հերու ես ընդհանրապես այդ ամեն ինչից, ես մենք իրար հետ շատ ենք զրուցել, շատ հայնասեր մարդ ես, ինչ մեր զրույցներից ես բազմիցս դրանում համոզվել եմ, եւ ես ընդհանրապես մի բան ասեմ, պրոստը ուղղակի մեր ազգին շատ վատ վիճակի մեջ են դրե։ Մեր ազգին, մեր ժողովուրդը մեղք է այսօր, իրան ասում են կամ էսա, կամ նախկիններ են։ Մեր ազգը կոպես արժանապատիվ մարդ է, որը չի ուզում վերադառնա դեպի ստրկություն, չի ուզում, ասենք, վերադառնա մի ժամանակաշրջան, երբ որ մի հատ հաստավիս, ասենք, իր շեֆի ավտոն վազանցելու համար չի իջնի, քո գլուխը չի ջարդի։ Դու չես, հիմա տես,
Մատես, հիմա արեստականորեն մարդկանց բաժանել են երկու մասի, բոլորը։ Ասո բաժանի։ Չէ, ասում եմ, դու մեզ իշխանությունն ա որը, կներես այ լավ տեղ ես եկել, էլի, եթե քիշես պայ լավ տեղ ասիր, մոտոս նշեմ, էլի։ Որ իրես ու այդ բաժանողը լավ էլ տիրում ա այսօր։ Այդ բաժանողը այսօր լավ էլ տիրում, ասո բաժանիր որ տիրես։ Հիմա ես ուրիշ բան եմ ասում, ասում ես ընդհանրապես մի բան եմ ասում, դու կամ ազնի բազմատիվ ազնի մեր հետևորդները տեսնում եմ ասեք կոմենտերից եւ այլն սրտացավ մարդիկ բազմատիվ են բայց մարդիկ մեղք են մարդիկ կտրություն չունեն հիմա ինձ նա եթե նախկիններին չես պաշտպանում ուրեմն զոմբի ես եթե բանը ներկաներին չես պաշտպանում ուրեմն բան ես դավաճան ես չգիտեմ ինչ են ասում սա պիցա գզող ես պիցա գզող չգիտեմ տարտայտություն Դու հասկանում ես, արեստական բաժանում է։ Չուն են մարդիկը։ Մարդիկ չեն կարողանում իրանք որոշեն։ Պետք է հիմա էլ Արմեն ջան, պետք է հանրությանը տանենք նրան, որ եկեք անձերին դնենք մի կողմ, դա լինի Նիկոլ Փաշինյան, դա լինի, չգիտեմ, Պողոս Պետրոս Մուրադ, եկեք անձերին բոլորին դնենք այն կողմ, գնանք հասնենք 2018 թվական, պաշտպանենք Նիկոլ Փաշինյանի շուրթերից դուրս եկած գաղափարը խոսչանը։ Հիմա դա ով կանի, ինչ կանի։ Եկեք դրան հետևից գնա։ Ես կոնկրետ, երբ որ ասում եմ Նիկոլ Փաշինյան, ես նկատի ունեմ այդ մարդու ասածը, որ ասելա պետք է անեն։ Բայց հենց որ ասում են, ու հենց որ ասում են, պետք է անեն։ Երևի հեսա 23 թիվը կգա ընտրություններ։ Էսի շատ լավ որ պրինցիպի հիմա ընտրություններ չի գնում։ Հիմա պետք է ավելի ամուր կանգնենք իշխանության կողքը, որը որ ես խոստացել եմ, որ անընդհատ հենց մոտակա փոփոխությունները պետք է տենամ։ Երբ որ ես չտենամ, ես իմ սկզբունքային հակառակ չեմ գնա, Արմեն ջան, ես չեմ ելնի Իրան ողն պատվեմ սենց ընդ, բայց եթե տենամ, այդ մարդը ինձի խափում է։ Քանի որ Իրան տված է բոլոր հնարավորությունները, հասկանու՞մ ես, ես հասկանում եմ, որ ինքը ունի այդ բոլոր հնարավորությունը։ Հայաստանում վարչապետից բարձր պաշտոն գոյություն չունի։ Ամենաբարձր պաշտոնը այսօր Հայաստանի Հանրության վարչապետի պաշտոնն է։ Ազգային ժողովն նա, Հայաստանի այդ բարձր մի խոսքով այդ կառույցը ազգային ժողովն է, որը իրավասում է բոլոր փոփոխություններին, բոլոր, եթե ժողովրդը կողմա թող, թեկուզ քվեարկություններ դնի ժողովրդին ասեն, ժողովուրդ ջան, ուզում եք դատախազ հեռանալ, մյուս հեռանալ։ Ես մի հարց տամ, մենք իրարից խոսացել ենք, ես տեղյակ եմ, որ դու շփումներ էլ ունես։ Դու ի՞նչ ես կարծում, այդ թիմը ունա՞ կա ընդհանրապես, ես չգիտեմ, դու քո տեսակետով ի՞նչ ասեմ։ Ես ձենը գնում եմ ի՞նչ անում։ Մենակ ասեմ Արմեն ջան, թիմի մեջ շատ լավ նվիրված մարդիկ կան։ Իսկապես կան։ Իմ ձայնը լսվում է, չէ՞։ Հա։ Լսվում է, ամեն ճուր դուրել եմ։ Օրինակ թիմի մեջ շատ հոյակապ մարդիկ կան, որ իրոք ինձ նման սրտացավ։ Երևի հիմա որ ժամին գիշերը մտնեք Facebook, իրանք online են։ Եմ գրեմ, արա կպատասխան։ Ցա նամակներ շատ-շատ եմ ստանում։ Խնդրում եմ փոխանցում կառավարությանը տվյալ անդամներին։ Որոնք իրոք սրտացավ են, բայց կան մարդիկ, նորից եմ ասում Արմեն ջան, որ պրոստը ես չեմ պատկերացնում Նիկոլ Փաշինյան ոնց է իրանց հետ աշխատում։ Ոնց է ընդունում իրանց խոսքերը։ Ես հիմա չեմ ուզում անուններով տամ, բայց երևի ինքը մի խոսքով, իրանք լավ են տեղը, ես ու մասին եմ խոսում։ Ով պետքա տեղյակա։ Հա։ Իրա թվում թուրի մածություններ, թուրի մածություն, բարիս ուղիղ իմաստով թուրի մածություններ շատ կա։ Որ պրոստը մարդիկ էլ են տենում, չէ՞, այդ ամեն ինչը։ Հիասթափում են, չէ՞։ Մարդը նայում է, որ ես մեկը մենակ ասեք ոնց ասեմ, խադաբիկա։ Ինքը պրոստը խադաբիկա ու սաղ կյանքը հարևանից էլ աբիժնիկա։ Այս մարդուն տարը դրել ես այդ պաշտոնին, որ ինքը նույնիսկ մի հատ ընկեր չունի, հարևանի հետ բարև չունի, ասենք հարևանից էլ աբիժնիկ։ Կներեք ես բարերով։ Այդ մարդը այսօր մեծ պաշտոնի է նստել։ Այս մարդը ինչ-որ է գերադասում ավելի լավը պատվալներում նախկիններին թողի, նախկինների հետ մնա, բայց ինքը իր հարևանի կամ իր ավելի բանիմաց մարդուն չտանի։ Ու միշտ հիմնականում նկատել եմ սենց մի բան։ Գերադասում են իրանց ենթարկվող մարդիկ նշանակեն, գիտես ոնց ենթարկվող։ Երկուսն եմ խնդրում Հայկ ջան, ես մի հատ կոմենտ տեսանոր։ Մեկը ու էս կներեք, էլի մարդկանց չեմ վիրավորում, բայց գրածը մեզ բանը Նիկոլ Փեչի թե ինչպես չի մեզ Ստալինա պետք եւ այլն։ Ուրեմն այս սովետական այս սավոկ մտածելակերպը մաքրեք ձեր ուղեղներից, խնդրում եմ, հա։ Չէ, դες, նկատի ես էտի հասկանում եմ, մարդկանց էլ մամաներին, պապաներին տանելու անորից աքսորի Սիբիր։ Ու հետո կիմանա քիչ չի թվա։ Ուրեմն դուք եք Ստալինը, Ստալինը դուք եք։
Եթե ուզում եք վերահսկողություն, խստություն, պետք է այս մտածելակերպը փոխեք ձեր մեջ։ Դուք եք Ստալինը, Ստալինը ժողովուրդն է, նշանակեց իշխանություն, հետևողական նայում է, իշխանությունը լավ չպայծ իրան, դուրս է գալի, հանումը ուրիշին է բերում։ Մինչև որ արդեն պարզ որ այնքան ոնց է Ֆրանսիան Ֆրանսիա դարը, ոնց է Դաժան ճանապարհը, ոնց է Միացյալ Նահանգները Միացյալ պատերազմներով, արհավիրքներով, Դաժան ճանապարհը մարդիկ այնքան են պայքարել, մինչև հասել են, որ ունենան վերահսկելի իրականություն։ Ստալին դուք եք ձեր մեջ, Ստալինը պետք է լինեք դուք, այդ վերահսկող այդ ձերքը պետք է լինի ժողովուրդը, ոչ թե գամյա բռնապետ ու ձեր հերը անիծի։ Ճիշտ է։ Չէ, հետո հիմա ընդհանուր մտողորդը շատ լավ է։ Այսի ժողովրդի մոտ օրորի կան բաներ, նորից եմ ասում, իշխանությունը շատ լավ բաներ անում է։ Այս ազատությունն է, որ թավիշ է անում, ասեմ ձեզ, այս թավիշն էլ իր դրական կողմերն ունի, Արմեն ջան, ասեմ։ Թավիշը պրոստ այնքան ենք ասել թավիշ, ես մի կողմից մտածում թավիշը հորինված է, քանի որ չեն ուզում պրոստը, չեն կարում, ուժները չի պատում, սենց ասեմ, որոշ առումներով։ Անունը դրել է, դե թավիշա չեն կանում։ Մենք թավշյա սկզբունք ունենք, չենք անում։ Պատկերացնում ես, բայց երբ որ Էդմոն Մարուկյանին ես մի անգամ որ բան արեցի Մարուկյանին, որ լայքել էի, հիշում ես մի անգամ մտալ բան ես կոմենկա, որ ասի ժողովրդի չեք թռել այդ իր դեմքին, հեսա կարծես խորհրդարանական ընդդիմության մասն էլ եմ ուզում երկու բառ խոսամ։ Հա, երբ որ հիմա ուզում եմ դա հանրային ասեմ, երբ որ Էդմոն Մարուկյանն ազգային ժողովում ասեց վարչապետին, դե կորոնավիրուսի ժամանակ ինչի եք 100 000 դրամներ տալիս, 200 000 տվե թռան տվին պատով, ծմխին, ինչ ասես արին, չէ՞։ Հիշում ես այդ դեպքը։ Ասեցի լավ, ժողովուրդ ջան, հարց չկա, տվին Էդմոնի պատով։ Հիմա եկեք մի հատ պրոստը սենց տրամաբանենք, էլ ես ու տրամաբանել եմ, դրաման եմ ձենս կդրա։ Ես պատկերացրեցի, եթե ասենք Սերժ Սարգսյան լիներ իշխանության, COVID-ը լիներ, ու այդ նույն Նիկոլ Փաշինյանի ծրագրերը բերեր, որ ասել պետք է սենց ծրագրերով ժողովրդին 100 000 դրամներով տա։ Նիկոլ Փաշինյանը որպես ընդդիմադիր դուրս գար ազգային ժողով եւ ասել Սերժ Ազատի Սարգսյան, ինչի եք ժողովրդին 100 000 դրամ տալի, քիչեք 300 000 դրամ տալի։ Ինչ կպատասխաներ Սերժ Սարգսյանը, կպատասխաներ որտեղի տանք։ Պետք է լինի չէ՞ որ տանք։ Իսկ ինչ կպատասխաներ Նիկոլ Փաշինյանը, խնդրում եմ հիշեք։ Մի անգամ նաև ինքը պատասխանել է։ Միշիկներին թափ տվեք, Խաչատրյան Գագոներին թափ տվեք, սրան նրան թափ տվեք, բերեք տվեք ժողովրդին, ասելա այդ ժամանակ ինքը կասեր, բայց ես էլ եմ ասում, մի թափ տվեք, թափ տայեք, ես մարդես պետք է տվեք 200 000, ճիշտ է, պոպուլիզմ անում, ուզում է դիվիդենդներ կարող է հավաքի, հարցը դա չէ, դա հարցի երկրորդ կողմն է, բայց մարդը ասում է, ես այդ ժամանակ մի քիչ փորձեցի իրան պաշտպանել իր այդ առաջարկը ու ասեցի, սենց թռան դեմքից, վсё, դու Նիկո, դու բան ես, ոնց ասին, մեկը Սերժը քերն տա, չգիտեմ, մեկն ասես դու մի շիկի չգիտեմ, մի խոսքով էլի մատ հայտարարակ պատմություն էր, հիմա այնքան լավ է, որ ժողովուրդը ամեն ինչ գիտակցում է, դրաման եմ ասում, պետք է մենք պահանջատերը լինենք, պետք է լավին վատից տարբերենք ու խորհրդարանական ընդդիմությանն էր, քանի որ անդրադառնում եմ, ես նորից եմ ուզում ասել, ԲԿ կուսակցությունը ինքը պաշտպանում է ըստ ինձ ու մի շարք մարդկանց, նույնիսկ ցանկանամ դեր քո տեսակետը հայտնես, Արմեն ջան, ԲԿ կուսակցությունը պաշտպանում է կոնկրետ անձի բիզնեսն է պետության մեջ, որը ուզում էր անել, ասենք, Պաբլո Էսկոբարը, ուզում էր մտնել քաղաքականություն, սկսել իր բիզնեսը օրինականացնել։ Ոչ մի կոնկրետ անձի բիզնես, կոնկրետ երկրի շահերն է ուրիշ երկրը պաշտպանում։ Հա, հիմա չէ, ասած սենա, որ ասենք ԲՀԿ կուսակցությունն ինչի վրա էր գնում։ Ինչ է անում։ Իրաց քաղաքականությունը մենք տեսել ենք։ Տեսել ենք իշխանության հետ ինչ հարաբերությունների մեջ ա եղել։ Ես քիչ եմ Լուսավոր Հայաստանին քննադատում։ Քիչ եմ շատ իրաց, նո, վերջերս ամենա չեմ քննադատում։ Որտեւ իրանք իրացից ոչ վտանգ են ներկայացնում, ոչ բիզնեսներ ունեն, ոչ նախկինում իշխանություն են եղել, ոչ էլ իշխանության հետ ինչ-որ նախկինում կապված են եղել։ Եթե նախկինում ինչ-որ բան արել են երկդաշնքի հետ։ Հասկանում ես, Արուջա, պրոստը գոնե մի հատ ձևական է, երկրից ներսում ընդդիմություն չլինի, որը չի պահում ինչ-որ մի անձնական շահ։ Դե մի պոպուլիզմ ավարի խոսում են, հա, մի քիչ շատ վատ բաներ են խոսում, որ իմ ներվերն չի երիքում։ Ես օրինակ մեկ-մեկ Էդմոն Մարուկյանի նամակով գրում եմ, անձնական գրում եմ, ասում եմ հարգելի Մարուկյան, թմիդ թափ դու, չի կարելի, սա չի կարելի խոսալ։ Դրա համար չեմ հանրային բան անում, բայց երկրում պետք է, գոնե մի հատ ընդդիմություն պետք է, որ լսեն։ ԲՀԿ-ն բացարձակ ընդդիմություն չի իմանում։ Հայաստանը։ Ես հարգում եմ, նայ, ես հարգում եմ ժողովրդի տեսակետը։ Ժողովուրդը իր ունեցած ինչ որ ունի, ինքը շատ ճիշտ է կողմնորոշվում։ Ես ապշած եմ, անգամ հաջելիորեն զարմացած եմ։
Ասում եմ, ես այսօր հարգելով ժողովրդի տեսակետը, ընդունելով, ես աշխատում եմ շատ հարցերում, ասենք, նաև հասկանալով իրավիճակը, ես աշխատում եմ անես շատ բաներ չխոսել, որպեսզի չվնասեմ ոչ ժողովրդին, ոչ էլ ընդհանրապես երկրին։ Ես ապշած եմ անգամ, որ այսքանից հետո ժողովուրդը չտրվեց սադրանքների, և չգնաց եւ չարեց արագ եւ հապշտապ իշխանապողություն, եւ հիմա էլ դուրս չի գալի փողոց, հասկանալով, որ հապշտապ քայլեր հիմա չի կարելի որևէ կերպ անել։ Ես դա միայն հարգանքի, դա նշանակում է, որ մեր ժողովուրդը շատ-շատ է փոխվել, եւ ես շատ ուրախ եմ, իմաստնացել է շատ ավելի շատ, բայց դա քիչ է, շատ քիչ է։ Ինչ վերաբերվում է քաղաքական ուժերին, մենք ընդդիմություն ընդհանրապես չունենք, ոչ մեկ չի ներկայացնում երկրի պետական շահը։ Իշխանության մասին ասում եմ, ես արդեն ասեցի, իշխանությունը դեռ ոչինչ չի ապացուցել, իշխանությունը այնքան բան ունի անելու, բայց ինքը օգտվում է այն իրավիճակից, որ իր հակառակորդները ավելի անընդունելի են, դրա համար իրանք իրանց լավ են զգում, հասկանում ես, այսինքն գլխավոր դերակատարները պարզա, որ իրանք չեն, բայց հիմա տես է ստացվում։ Չէ, Արմեն ջան, գիտես ինչ, ես մալիմումով վստահում եմ իշխանությանը, ես վստահում եմ։ Այսպես ասեմ, ես երազում եմ, որպեսզի այս ինչը իմ համար մեկը ով կարի։ Ես շատ մեծ հույսեր ունեմ, որ Նիկոլ Փաշինյանը կկարողանա, այլ հարցը ես որքանով եմ հավատում ու չհավատում, բայց ես շատ եմ ուզում, որ կարողանա իր խոստումների գոնե 50%-ը կատարի։ Այսինքն թող անի, թողի ես լինեմ, ես պրոբլեմ չունեմ։ Բայց հարցը գիտես որն է, որ առանց ընդդիմության իշխանությունը էլ շատ բան չի կարող անի։ Երկրի ընդդիմությունը խոսում է մանր մունր նշանակություն չունեցող հարցերից, պատմությունը դարձնում ամենափոքր մի բանը, որը էական չի, թողնելով գլոբալ հարցերը։ Մեկը մեկին հերթ չի տալի, ոնց Մոսկվա գնա գա ինչ նոր հաջելի։ Մենք խնդրում եմ, էլի շատ լավ ես ասում։ Ժողովրդի մոտ մի հատ տպավորություն են ուզում ստեղծեն, որ Դաբրը Մոսկվայից է գա։ Ինձ գրում են, վայ Արեք ջան, կարողա Քոչարյանը գա։ Պատկերացնում ես ինչեր են խոսում։ Ասում Ժողովրդ ջան, ձեզ մի թերա գնահատեք, գոնե ինձ մի թերա գնահատեք։ Նախկիներին վերադարձ միանշանակ չի լինել։ Հայաստանում Քոչարյանը կգա, Սերժը կգա այն ժամանակ, երբ որ կմնան մենակ իրանց ընտանիքը։ Երբ որ մենակ իրանք իրանց ընտանիքով մի քանի հատ խավուր սանի կմնան, Քոչարյանը կգա։ Ուզում ես Պուտինը գա, ձեռը Ելցինի ձեռը բռնած, Լենինին այդ դամբարանից հանած, ասում եմ, միևնույն է, Քոչարյանը չի կարա լինի իշխանության։ Եթե մենք չընտրենք, այս ժողովուրդը չընտրի, բայց Քոչարյանին ուր ընտրի։ Հայկ ջան, նայ։ Ուզում եթե նորից ընկնենք մի փոսը։ Այսօր երկրի տնդիմությունը, տեսեք, այն օրը ես ընդհանրապես չեմ լսում, ասենք, այսօր սուտ ասելու մրցույթ է։ Սուտ խոսալու եւ միտեղ մտնելու մրցույթը շատ կներես։ Գագիկ Ծառուկյանը, ով որ Ռուսաստանին կպնի, դա ով որ հակառուսական բան խոսա, ուրեմն դա ազգի ճշնամի է։ Դա հասկանում։ Այս մակարդակի մարդը քաղաքականության մեջ ի՞նչ գործ ունի։ Դե Արմեն ջան, իրա մասին բոլոր իրա մակարդակը գիտեն, դրա համար է դուք Գագոյին ասում հիմա։ Ամբողջ խմբակցություն, իսկ այդ խմբակցության մեջ մի հոգի չեմ տեսնում, որ նա իրավունք ունի լինելու քաղաքական գործիչ։ Միանշանակ կողմ եմ ասած դենի։ ԲՀԿ կուսակցությունը պետք է ուղարկես բիզնես ոլորտ։ Իրանց ամբողջ, այսպես ամբողջ խմբակցությունը վերցած, իրանք ընդհանրապես պիտի զբաղվեն, այսպես մանր միշին բիզնեսով կամ չգիտեմ, տարբեր մասնագիտությամբ, RF-տրով բանով, ասենք շատ համապատասխան ինչ որ գործ անեն, ասենք իր, ասենք մեծից փոքր գնան, ասենք չգիտեմ։ Հիմա ուրիշ բան եմ ասում։ Մենակ իրաց չի վերաբերում։ Բազմաթիվ մարդիկ կան իմ քայլից, որ ընդհանրապես կապ չունեն քաղաքականության հետ։ Լուսավորից կան մարդիկ, ասենք եւ այլն։ Բայց հարցը հետեւյալն է։ Դու հասկանում ես, որ այսօր ոչ մեկ ճիշտը չի խոսում։ Այսօր բոլորը ասում են երկրին պետքա փող։ Այսօր բոլորը ասում են երկրին պետքա տեխնոլոգիաներ։ Բայց որևէ մեկը չունի համարձակություն, որ ասի ժողովուրդ այդ փողն ու տեխնոլոգիաները արևմուտքում է։ Ո՞վ է այդ մասին խոսում, ասում են դու արևմտամետ ես, դու Սորոսից փող ես վերցրել։ Նա օրինակ Արմեն ջան, քո մասն է երբեմն նկատում եմ, որ ասում են արևմտամետ ես։ Բայց չեն ասում Հայաստանի շահերը պաշտպանում, ասում Իմ հենման կետը Հայաստանն է։ Իմ հենման կետը Հայաստանն է։ Ես հայամետ եմ։ Իմ համար հետևյալն է կարևոր, Հայաստանը որտեղից ավելի շատ օգուտ կարող է ունենալ։ Ճիշտ է։ Ոչ մեկին, ես ասում եմ, Հայաստանը չունի բարեկամներ, եւ պետք է նաեւ հասկանա,
որ պետքա բարի շատ խելացի քաղաքականություն, օգուտի քաղաքականություն, որտեղից կավի շատ օգուտ։ Հիմա մեկ ուսացնում եվրասիական տնտեսական միության մեջ մեկ ուսանում է իզգոյ պետությունների մեջ, բայց ասում են պետքա փող եւ տեխնոլոգիաներ։ Եթե դու մեկ ուսանում ես այն պետությունների մեջ, որտեղ պետքա փող եւ տեխնոլոգիաներ, օրինակի, հա, այդ իզգոյ պետությունները քեզ ո՞նց են տալու այդ փողն ու տեխնոլոգիաները։ Հասկանում ես, իրանք այդքան խիզախություն չունեն հանուն հաջորդ ազգային ժողովում հայտնվելու ու պատրաստ են գնալ Մոսկվաները Հաճոյանալ գալ։ Ես դրա համար եմ ասում, խայտառակ իրավիճակը, ոչ մեկ սուտ է, ասում սուտ խոսալու մրցույթ է։ Ով էլ կանգնում այս, ես ռուսական կրթությունն եմ, ռուսական դպրոց եմ գնացել, երկար տարիներ եղել եմ Ռուսաստանի շատ մեծ երկրպագու, երկար տարիներ, բայց երբ որ ընդունվեցի պատմության ֆակուլտետ, ես սկսեցի ուսումնասիրել մեր պատմությունը, իմ մոտ կամաց-կամաց սկսեց գալ ճշմարտությունը հասկանալ, որ իմ ուղեղը լավ լվացել են, այդպես չի իրականում։ Ես ինքս եմ եկել հասել նրան, որ տեսել եմ, որ իմ ուղեղը լվացել են, մեր ազգի ուղեղը լվացել են։ Հիմա իմ համար ասում էական չի, թող Ռուսաստանը լիներ աշխարհի ամենաժողովրդավարական, ամենազարգացած, ամենաբարձր տեխնոլոգիական երկիրը, ես այսօր կասեի, մեր ճանապարհը էստեղ է։ Ուրեմն այս խաղերը, այս ամեն ինչը պետքա թողնել մի կողմ ու ազնիվ լինել ինքներս մեր հանդեպ։ Ուզում ենք տեխնոլոգիաներ, ուզում ենք փող, բայց գնում ենք այնտեղ, որտեղ չկա ոչ տեխնոլոգիա, որ փոխում ենք խափում։ Հերիք չի խափելով մեզ ապրենք։ Չէ, մտե վիճած ասել են Ռուսաստանը դավրո տալի, որ դառնա երկրի մոտ թալանչի, պաշտոնատար։ Մեզ չեն թողում, մենք չենք կարա, ամբողջ մեր խոսույթի մեջ տարածված է այս արտահայտությունները։ Մենք ամեն ինչ էլ կարանք։ Մենք մեզանից է կախված։ Ուրեմն ջան, իսկ միգուցե նախկինում մինչ վերջերս էլի Արցախյան խնդրի պատճառով ա եղել, որ բանա եղել։ Կներես։ Ռուսիստան։ Անոնսը նայեցի Սերսարքսյանի հարցազրույցի։ Էջ արդեն անոնսի մեջ այնքան սուտ կար, այնքան սուտ կար, որ արդեն ասեցի իմաց չկա նայելու էս այդ էս։ Որի մատուցումը։ Ա ծերից ծեր սուտ։ Էլիշ նայեցի։ Աստի մյարդեր ինչ փչացնեմ։ Ես նստեցի, այսինքն ակնհայտ սուտ ա խոսում։ Ու մեծ լավություն անում իշխանություններին իհարկե, շատ մեծ, որտեղ այն ինչ որ ինքը ասում է, բնականաբար նայող մարդը պարզապես պետք է հասկանա, որ դա սուտ է ու ավելի այլ ավելի մեծ ատելությամբ լսվի նախկինների հանդեպ։ Ես այդ եմ ինձ ասում, ինչքան մենք իրանց նայում ենք, ատելությունը ավելի է շատանում։ Երբ որ ասում են Հայաստանում ատելություն կա, սև ու սպիտակներն են բաժանել իշխանություն, սև ու սպիտակները չեն բաժանել, բաժանել են Հայաստանը սիրող ժողովրդի, մեկ էլ բաժանել են, ասենք, իր սեփական բիզնեսներն ու թալանը սիրող ժողովրդի։ Այսպես մի հատ հատվածի է բաժանված, ոչ թե սև ու սպիտակ, մեկ էլ կներես, որ մարդիկ բախում են, ասում են քաղաքացիական պատերազմ, ժողովուրդ ջան, հարցեր նման հղում կար, որ ԱԱԾ-ն ոստիկանությունը չեն զբաղվում, որ մարդիկ հրահրում են տանեն քաղաքացիական պատերազմը, կյանքում քաղաքացիական պատերազմ չի լինում, 1.5 միլիոնը ընդեմ ասենք 300, ասենք մի 300 հոգու կամ 5000 հոգու։ Իրանք որ հավաքվեն, 2-3000 հոգուց ավել չեն հավաքի։ Իսկ դրա համար բավական է միայն ասենք ոստիկանական ուժը, որ իրանք մի օպերում հավաքի։ Ես դու ասեմ նայ, մեր ազգի մեջ ես ուզում կոչ անեմ ընդհանրապես այն մարդկանց, ով որ Քոչյանի ժամանակ լավ է ապրել, 2 կոպեկ կողքից լափել է։ Թալանել է երկիրը։ Անտրակաշարքը վերցե, ես այն ժամանակ ասում եի, դուք մեր երեխիկին եք վաճառում։ Երբ որ գալիս էին մեր տուն փող էին առաջարկում, ես ասում եմ, դուք իմ երեխու ապականը չեք վաճառում։ Ինձ չէ, իմ երեխուն չեք վաճառում։ Ասում են, այդ ո՞նց։ Հիմա պարզ ասում եմ, տեսակ ո՞նց։ 5000 երեխա, տեսակ ո՞նց վաճառեցիք։ Տեսակ ո՞նց վաճառեցիք։ Ինձ ընդգծումն էին, որ մարդը 10000 դրամ էր վեկալում։ Ես ասում եի, քեզ 5 տարվա համար, ասում եք, քեզ 5 տարվա համար էս 10000 դրամը հիմա տվել են 5 տարվա համար։ Քեզ 5 տարի ինչ ուզեն անելու են։ Քեզ որ բռնեն, ինչ ուզեն անեն, դու չմեղադրես սրան։ Հիմա շատ մեծ քննություններ է սպասվում այս ժողովրդի։ Հիմա մեկը մյուսի թաթիկին պետքա խփի, ով որ է 5000 դրամը վերստի քվեարկության համար, ով որ փողավերստում գնա միտինգի համար, դա պետքա դառնա ամենապախարակելի երևույթը Հայաստանում։ Տես նորից կոմենտ եմ կարդում, գրածա ռուսը, այդ ռուսենը գրածա ռուսը մեզ չի թողնի զորանանք։ Դե եթե դու տենց ես մտածում, պարզա որ չի թողնի, արդեն դա ի սկզբանե
դու քեզ արդեն դրել ես ստրուկի կարգավիճակում եւ ասում ես չի թողնի, չի թողնի, չի թողնի, դե ինչ ասեմ, կանգնած, կանգնած դանդաղ պետք է մեռնես ուրեմն։ Լավ, ասկի ինչ ասում ես չի թողնի։ Վրացուն էլ չես թողնում, տեսակ ինչ արեց։ Ճիշտ է։ Հիմա ես ուրիշ մի բան եմ ասում։ Պետքա պարզ հասկանա, որ կա մի մասա, որոնք այն որ լավ գործի էին, այն որ աղբոր հորողբերը լավ բիզնես ուներ իրան ստեղեր դեր։ Դա շատ վատ ենք ես դու մյուսները իշխանական Քոչարյանին կարոտել են Սերժ Սարգսյանին, չնայած եւ այլ լավ հիմա այդ Սերժ Սարգսյան թեատրոնում։ Ուրեմն որոնք կարոտել են այդ տարիները թվերը, ես ընդհանրապես մի բան եմ ուզում ասեմ իրանց։ Ուրեմն լսեք։ Եթե ձեզ թվում է թե papa միշտ փլավ է ուտում, այդպես չի։ Եթե ուզում եք միշտ լավ ապրեք, պետք է ունենաք ձեզանից կախված լինի ձեզ լավ, ձեր լավ ապրելը, պետք է ունենաք հզոր պետություն։ Եթե չունեցաք հզոր պետություն, այդ դուք եք քանդե, որ եկավ հասավ դրան։ Եթե դուք մտածում եք, որ հիմա պետք է Քոչյանը գա նորից շարունակի քանդել, այ մի օր կարտանը կտեսնեք պետություն չունեք, էլ դուք էլ որևէ հնարավորություն չունեք օգտվելու այդ արտոնություններից։ Մենք այն երկիրը չենք, որտեղ կարող ենք բոլորս ամենտեղից փոքենք, թավենք Ռուսաստանը չենք, որը հավաքարից բռնած մինչև բանը, ասենք, չգիտեմ, Ժեկի Պետով կամ չգիտեմ ովով, սա բոլորը կաշարք են վերցնում, որտեղ դա մտածելակերպ է արդեն։ Մենք այդ իրավունքը չունենք։ Մենք այդ իրավունքը չունենք։ Մենք մինչև մենք չհասկանանք, որ մենք պետք է փոխենք մեր մտածելակերպը, մինչև մենք չհասկանանք, որ մեր յուրաքանչյուրի անձնական բարեկեցությունը, մեր երեխաների ապագան, մեր երեխաների ապահովությունը կախված է ուժեղ պետություն ունենալուց, արդար պետություն ունենալուց, որտեղ կաշառքը համարվում է ամենադաժան հանցագործությունը, պետությունից բյուջեից գողությունը համարվում ամենադաժան, ամենախիստ պատժելի հանցագործությունը, մենք առաջ չենք գնա։ Հասկանում ես։ Եվրոպա ժողովին պրոստա եմ ասում։ Այն Իսամեր Բիզուն Սարկին հրեշ։ Կապիկի տեղ դրած գնացել են Եվրոպայում, հələ հերիք չի իրան կապիկությունը նրանում, այդ հիմերելից 5 բա կներես էլի, այդպես սիրուն չի ասել, բայց Եվ որ ասма արդեն մի ոտով են բանը դրախտ չգիտեմ դժոխի ճամփինա կամ ինչի ճամփինա են քանի թե արդեն ինքը իրականում չկա էլ արդեն իր բան Սորոսին սարկում է սաղորը Սորոս է ինքը չկա արդեն գոյություն չունի նա արդեն հստացրեցրեց որ հանգարձ Ռուսաստանից թարս բանա խոսում ինքը Սորոս է всё это Ռուսաստան մենք այնքան մենք այլ Սորոսից ինչ կարա կասեք Մենք այնքան ենք մեզ սիրում խափել Հայկ ջան։ Այնքան ենք մենք ինքներս մեզ ստում, որ արդեն սկսում ենք մեր ստինել հավատալ։ Հիմա լսի։ Ուրեմն բռնեց Լանզերոտի կոնվենցիայի վրա, ընդ որում որ ովքեր որ շահ ունեին, ասենք նախկինների հետ։ Ստամբուլյան կոնվենցիային, ասենք, չէ՞։ Այդքան պատմություն է հայոց եկեղեցու, բայց մի անգամ ասեցի, այդ հայոց եկեղեցու պատմությունը, որ անգիրան է կաթողիկոսներին, բոլորին ասենք թե, երեխեն ինչ ավելի լավ է բեսպիլոտնիկի հրթիռ բռնելու։ Այդ ի՞նչ կապիկություն է կանոն։ Այստեղ Միացյալ Նահանգներում աշխարում են մինիմում ծանրաբեռն են երեխու ուղեղը կողմնակի բաներով աշխատում են հիմնականում մաթեմատիկա, նայում ես կրթությունը կեֆը գալիս է։ Հիմա այսինքն դե ուրիշ բան ասեմ քեզ։ Ուրեմն ամբողջ Եվրոպան ընդունել է Լանզարոտի կոնվենցիա եւ Ստամբուլյան կոնվենցիա ստորագրել է։ Բացի մի հատ երկրից Բուլղարիան, որը ասենք Եվրոպայի ամենահետամնաց երկրներից մեկը։ Հիմա հասարակ մի բան։ Ինչ ասես ասեցին։ Մեկը չվերկացավ, ասի ժողովուրդ։ Բազմաթիվ բարեկամներ ունենք Ֆրանսիայում սովորող, Գերմանիայում սովորող, ում զանգում ես հիացած են այդ երկրի կրթությամբ։ Որ մեկին ասես երեխուդ վերցրու բեր Հայաստան կա հայհոյի։ Բայց այդ երկրները ընդունել են այդ կոնվենցիաները, այդ ինչի են հիմա մարդիկ չեն ուզում իրաց երեխեքին բերեն։ Այդ սաղ Հայաստանում կներես այսօր Հայաստանում գրին քարտով որ մեկը շահի չի թողելու գնա։ Այդ կոնվենցիա չկա։ Գիտես սուտը որտեղ է կայանում, որ ասկելա մարդուն ուղեղը տված է մտածելու համար։ Բոլորը բարեկամներ ունեն, այսօր գաղթական ազգ ենք դառել, բոլորը բարեկամներ ունենք դրսում։ Ինչքան Ոնց ասեմ, ինչքան կեղտ կա վերակենում սկսում է մանիպուլյացիաներ անել։ Ամբողջ Եվրոպան ընդունել է եւ Լանզարոտի կոնվենցիան եւ Ստամբուլյան կոնվենցիան, օրինակի համար, հա։ Բայց ինչի հայերը չեն ուզում Եվրոպայից հետ կան գնացել են այդ պիղծ եվրոպաները, հենց ասում ես երեխու դեպս, բայց երեխու սապակայ վրա ու քարչեմ կցի բերեմ այդ Հայաստան։ Հարց եմ տալի։
Մենք նո մեկը չեք մտածել որ այդքան այդ անտերի մեջ մտել եք մեծ մեծ կոմենտներ եք գրում չգիտեմ այն որ նայում ես ամեն մեկ իր հեղինակավոր կարծիքը ոչ չգիտեմ մենք նո մեկը բա չեք մտածել բայց ոնց է դես վիզա տամ պաստանի կգնա հա ո՞ն մեկի վիզա տամ մշտական կգնա ամերիկա գնա եվրոպա իհարկե եվրոպա քիչ են գնա ասենք լիքն են այսօր երազում են գնա ֆրանսիա գերմանիա բելգիա ու տասը ոքինս որ ասում եմ մի խոսք ասենք հերիքա այդ այդ կեղծ ու մենք խափում մենք մեզ ենք խափում դա հերիք չի աշխարհը փոխվել է այո 21-րդ դարա այո մենք դժվար է հիմա դեզ ասես հեսա կկտրենք ասենք գիտես ինչ կարմենը դրթում ասենք ասենց ինչ ասես կվերնագրեն իմ համար մեկա ես որոշում հասկանա չէ միտքը պետք է հասկանա իմ նա գլխավոր նպատակը այն է որպեսզի ընդհանրապես ես որևէ օգուտ էլ չունեմ այս աշխատանքից ինչ որ ես անում եմ Հայկ ջան դու գիտես մեկ Հայկ ջան ես այդ ամենը մի բան եմ ուզում ես ուզում եմ որ ազգը հնարավորինս արագ փոխի իր մտածելակերպը եւ ամբողջ ամենամեծ իմ խնդիրն է իմ առաջ դրած որպեսզի մենք հասկանանք մեր շահը որտեղ է մեր լավն ու վատը որպեսզի մենք այդ կեղծ ուսի մեր թույլ չտան որ մեզ տարիներ շարունակ մեր ուղեղները լվացել են եւ մեզ մանիպուլյացիա են արել տարիներ շարունակ իմ ամենամեծ խնդիրը այո ես չեմ վախենում ասել այո ես հստակ ասում եմ Հայաստանը շտապ արագ պետք է օրակարգ ձևավորի արևմուտքի հետ որտեղ եթե ուզում ենք տեխնոլոգիա եթե ուզում ենք բարձր տեխնոլոգիաներ եւ ուզում ենք փող ուրեմն պետք է շտապ եւ արագ օրակարգ ձևակերպենք արևմուտքի հետ դուրս գանք այս ռուս-թուրքական մեկուսացումից Այո, եթե պետք է Ռուսաստանը մեր փոխարեն խոսա Թուրքիայի հետ, ուրեմն մենք պետք է դա թույլ չտանք։ Մենք պետք է ուրեմն ցենք խոսա Թուրքիայի հետ ուղիղ։ Ինչի՞ պետք է Ռուսաստանը մեր փոխարեն խոսա Թուրքիայի հետ։ Եթե ամեն դեպքում մեր հարցը թուրքերի հետ լուծում են, չէ՞, ամեն դեպքում խոսում են, չէ՞։ Դա ամոթ է, եթե մեր փոխարեն իրանք են խոսում։ Հերիքա էս կեղծա որ բաները դրեք մի կոմ էս չգիտեմ ինչ որ ազգային ժողովը մի հատ նայում էս որոշ պատգամ վերևերին կանոնում Թուրքը մեր ճշտամին ասենց այն որ դաժան դեմք ունի նայում էս դեմքին այն որ ասում էս այն որ չգիտեմ այն որ Հարմեն գիտես ինչ կա շատ ժամանակ ասում են այն ինչ կարտոշկա ծախի բայց կանգնել է ինչ որ քաղաքական դատողություններ է անում ասում էս այդ տղա ջան այդ որ տենց ասում էս Թուրքը մեր ճշտամինը արագ-արագ կրկնում էս օքուտը որն է քո դրանից քո պետության համար դու ինչ լավ գործ արեցիր այդ պահին ասում եմ սահման չպետք է բացվի թուրքը մեր ճշտամինը հասկացան բոլորը իսկ մեզ է սահմանին ով ապահովելու վեր անվտանգությունը երբ որ Թուրքիայի հետ սահմանը բացի ով ապահովելու Հայկ ջան ուրեմն այ հիմա քո անվտանգությունը ով ապահովում քո անվտանգությունը ապահովեց Վրաստանում կանգնած է ռուսական զորք վրացիները ռուսական զորքը հանեցին Ձևավորեցին հարաբերությունների օրակարգ։ Արևմուտքի Հովանոցի տակ մտան եւ իրաց ոչ մեկ մատով չկպավ։ Այն դեպքում որ թուրքերը 200 տարի է Բաթումի վրա աչք ունեն։ Օրինակ։ Վրաստանը, որ մեկ-մեկ մեծ-մեծ խոսում են, ասում են Վրաստանը ծով ունի, ես ունի, Վրաստանը ունի 140 միլիոնանոց ճշնամի ռուս հյուսիսում։ Արևմուտքում ունի ճշնամի Թուրքիա։ Արևելքում ունի ճշնամի Ադրբեջան, որ բոլորն են իրար հետ ունեն տարածքային պահանջներ։ Վրացիք հասկացան իրան շահը որտեղ է, արագ կողմնորոշվեցին եւ իրաց այդ անվտանգության հովանոցը ստեղծեցին։ Հիմա ռուսական 4-5 հազարանոց բազան, որ Լենականում կանգնած է, կարողանալու է ՆԱՏՕ-ի հզոր բանակի դեմ ինչ-որ մի բան անի։ Ռուսաստանը ընդհանրապես իմ կարծիքով չի կարողանալու ՆԱՏՕ-ի դեմ։ Իսկ քեզ ո՞նց կանգնա։ Ընդհանրապես մենք չպետք է գնանք Թուրքիայի ճշնամանալու տարբերակով։ Մենք չունենք այդ ռեսուրսը այսօր Թուրքիայի ճշնամանալու։ Լավ ուղիղ է, չէ՞ պետք հասկանալու, որ չունենք այդ պետության։ Եթե որևէ մեկին թվում է, ես նորից եմ կրկնում, որ Ռուսաստանը կարողանալ է մեզ Թուրքիս պաշտպանի, է ինչքան ադրբեջանցու պաշտպանեց, այնքան է Թուրքիս կպաշտպանի։ Չի անելու նա ոչ մի բան։ Հիմա այն որ ասում են, այս Արցախն է, այդ սա պատճառաբանությունը, Սյունիքը չեն հրապարակոծե հայկ։ Եթե ես ուզում եմ մի հատ մոտոս բան էի նշել, որ վերջերս էս Ստանիսլավ Զյասը, որ վերջերս հայտարարություն էր անում, արդեն թուրքերին է։ Հիմա այդ մեր հարցը, որ ասում է Հայաստանը պատերազմի ընթացքում մեզ չի դիմել, իսկ հիմա էլ ասում են բողոքումա, որ բանը Արցախի տարածքում ահաբեկիչների գոյությունից։ Հիմա տես, մեկը դրելա Բաթումն արդեն թուրքերին է, հարգելիս մի քիչ պատմություն ուսումնասիրի, Բաթումը նոր չի, որ թուրքական է։ Բաթումը 200 տարի առաջ է թուրքերով լծվել։ Այդ այտես հասարակ մանիպուլյացիա։ Առանց հասկանալու մեկից միտեղ լսել է, այնքան որ գրի, Բաթումն արդեն թուրքերին է։
Լավ, այդ կարողանալու։ Մի հատ բաց եք, կարդաց եք, դժվար չի, էլի այդ անտերը։ Հակառակը Սահակաշվիլին եկավ, սկսեց խաչեր դնել ամբողջ ճանապարհով, եկեղեցիներ սարքել, որ իրավիճակը կոտրել, քրիստոնյաներով բնակեցնել Բաթումը։ Դա նոր բան չի, որ դուք իմանեցեք, բայց բաց այդում արեցի, կամ էլ Կոլումբոսն եք։ Զասի հետ կապված։ Ուրեմն ես մի բան ասեմ։ Ուրեմն Հայաստանը ընդհանրապես տես, բոլորս էլ լավ գիտենք, ես Տունիկը ռմբակոծվել է, եւ բավականին տներ են, ասեմ քեզ, բավականին շինություններ են տուժել, մարդիկ են տուժել, գիտենք այդ մասին, հա։ Հայաստան չող սար, եթե չեմ սխալվում, հասել է քաղաք Աբովյա, եթե չեմ սխալվում, նույնիսկ վարչապետ Թեջուկ գրել է։ Ուրեմն քաղաք Աբովյա։ Դերը հասկանում են, եթե պատասխանեն, դա դառնալու է ռուս-թուրքական պատերազմ, նրանք վախեցան։ Ուրեմն ես այն ժամանակ էլ դեռ ասեցի այն մեծ-մեծ խոսացողներին, որ ասում էին՝ դիմեք բանին, ասա, դիմեք Հապկին, ինչի՞ չեք դիմում, այ չեն դիմում, դրա մարդ էլ։ Ես այն ժամանակ ասեցի, եթե Նիկոլ Փաշինյանը դիմեր Հապկին, Հապկը կքանդվեր։ Ուղղակի կքանդվեր։ Ես այն ժամանակ ասեցի, Նիկոլ Փաշինյանը մեծ լավություն է արել Ռուսաստանին Հապկին չդիմելու։ Ավելին ասեմ, ես վստահ եմ, որ Պուտինն է ասել չդիմես Հապկին։ Համար մեկ մանիպուլյացիա։ Հապ կթարապես տես կարուց գոյություն չունի։ Դա հեքիաթը, դա ՆԱՏՕ-ին որպես հակակշիռը ստեղծել, բայց դա ծիծաղելի է։ Ղազախստանը թյուրքալեզու ժողովուրդ է, նա երբեք չի կռվելու Ադրբեջանի դեմ։ Բելարուսը իր շահերը լավ գիտի, նա կյանքում չի կռվելու Ադրբեջանի դեմ։ Ավելի փուչիկ կարուց դժվար է պատկերացնել։ Կամ նույնը Շուշիի հարցը։ Մի էս այս օրինակը ապեմ, այդքան Շուշի ճղում են, ինչ որ մի հատ տենց դաշնակ լրագրող կային, որ ինքն իրան կոտորում է, պանտալոնները հակած ամեն տեղին, որ արդեն այդ հանգստացի էլի, աղջիկ ջան, հասկացանք մի հատ։ Այսինքն հիմա տես, իլա Սեր Սարգսյանը այսօրվա այդ Կիսելովի հարցադրությունում ասում է, մենք պատրաստ ենք տալ 7 տարածքներ, բայց Ադրբեջանը ավելի։ Կիսելովի այդ հարցադրություն մարդը ասում է, մենք պատրաստ ենք տալ 7 տարածքներ։ Ադրբեջանը ուզում էր ավելին։ Բա Նիկոլ Փաշինյանը ինչ էր ասում, այդ նույն բանը Նիկոլ Փաշինյանն էր ասում։ Ճիշտ է, ճիշտ է, նույնիսկ պատերազմի երկրորդ օրը ազգային ժողովում։ Այո, բա Նիկոլ Փաշինյան ասես, չի ասես, ինչքան շատ ենք տալի, ինքան շատ են ուզում։ Հնարավոր։ Հիմա հասար եք մի բան։ Ուրեմն բանը Ալիևը ասեց, որպես Ալիևը ասեց, որ պատերազմի առաջին օրից մենք գնում ենք դեպի Շուշի։ Առաջին օրից մեր նպատակը Շուշին էր։ Հիմա այդ լրագրողը այն ոնց որ բացարձակ, որ տղայք ասեք, բա Պուտինը ստում է, ուրեմն ուզում եք, հա, ստում է, եթե ոչ մեկը դուք չունեք, որ ասեք, ես եմ ասում, սուտ է խոսում։ 100%։ Այդքան վախկոտ եք սաղդ, ես եմ ասում, սուտ է խոսում Պուտինը, որովհետև Ալիևը ասում է, առաջին օրվանից գնում ենք Շուշի։ Ոչ մեկը այդքան տղա չեք, որ կանգնեք ասեք, հա, Պուտինը սուտ է խոսում։ Դե ոս կարան ասեն այդպես բան։ Օլիգարխներին ընդուս դեպորտ կանի։ Հասկանում ես? Դա պարզ չի, որ սուտ է խոսում։ Պարզ չի, որ Շուշին ու Հադրութը իրանք տվեցին ուղղակի, դա ծրագրի մեջ չէ, դա բան էր, բոնուս էր։ Դե 5 միլիարդ առաջարկել է Սերժին, այն իջել էր բանակցությունները, բիսեդկա, ասում էր 5 միլիարդ տամ տուր, չտվեց, երևի Ալիևն է որոշեց, ասես կան 2 միլիարդ ծախսեմ տերորիստներին բերեմ, 2 միլիարդով Հայաստանը կվեկալեն, էլի Շուշին էլ, Հադրութն էլ, հլա Ստեփանակերտն էլ հետը։ Այո։ Մարդը պարզ առաջարկել է 5 միլիարդ կտան, ճիշտ է, իջել է բիսեդկա։ Այդ 5 միլիարդի վիդեոն Հայկ ջան ավելի լավա չգցեր, որովհետև դա խայտառակություն էր, այդ 5 միլիարդի վիդեոն, որովհետև այդ վիդեոն կամ պետք է հրապարակած լիներ Բելարուսը, կամ պետք է հրապարակած Լուկաշենկոն կամ Սեր Սարգսյանը։ Պետք է պարզ է Լուկաշենկոին պետք չէր դա հրապարակել, հետևաբար հրապարակել է Սեր Սարգսյանը, ավելի լավա չհրապարակել այդ վիդեոն, որտեղ այնքան հարց իմ մոտ առաջացավ այդ հրապարակելուց հետո, ինչի Բելարուսից բողոքի նոտա չեղավ, չէ՞ որ քո երկրի պրեզիդենտին ձայնագրել են։ Բա դու հասկանում ես, սա չձերբակալվես, ոչ մի անվտանգության աշխատող, ՖՍԲ աշխատող, ոչ մեկ չձերբակալվես, այդ ո՞նց ա եղել, դե ձայնագրել են։ Հարցը ի՞նչ հանդիպում ա եղել, ի՞նչ նախագահներ են եղել ընդդեմ, ոչ մեկի ծպտուն դուրս չեկա, ատե դա նոտա ասում եմ, հայտն կներես, տենց բան գոյություն չունի, տենց բան իրականում չի կարող լինել։ Ես տրամաբանել եմ, ասես որ պետք է Սերժ Սարգսյանը վաճառեր,
Զայնա գրությունն էլ պահել որպես որպես հետևից է բոլորին ին հարց եմ տալի որևէ մեկը որևէ մեկ իր կյանքում լսել է որ երկու նախագահ իրար հետ խոսան ու այդ զայնագրությունը այդ հրաշազրույցը այդ խոսակցությունը զայնագրվի չի կարող այդպես բան լինի դա ցենզուրա է գոյություն չունի դա արմավազան նշանակում է այդպես այն որ բաց կան ասելա մի հատ այն որ կոպիտ ասած ես օրինակ սենց եմ պատկերացնում սերժ ասել է բայց փողը վերցնեմ ոնց եմ տակից դուրս գալու նայ լսնա ես անեմ ասել է սերժ ազատիչ մի հատ հերախոսդ մի հատ շուես ես մի հատ մուտիլովկա կհորինեմ կասեմ քես 5 միլիարդը տալի դու կասես չէ ես 6 միլիարդ եմ տալի օրինակ եմ ասում կար ու զայնը կփորձնի էլի ոտոս կփորձնի իրավունք ունեմ չէ տես բան մտածելու իհարկե ես էլ եմ տես մտածել բանը բանն է Ես այդ հրաապարակումից հասկացա, որ դա նշանակում է, որ ասելա, որ ամբողջությամբ այդպես մի հատ բեմադրություններ է ծերից այն ծերը, այնքան որ հանկարծ հետո ասեն այդ 5 միլիարդի պատմությունը ջրի էր, ես դուս գա մի անգամից հրաապարակեն այդ բացը տես անգամ եւ այլն, դու ու՞մ եք էշի տեղ դնում։ Մի հատ օտար երկրի պրեզիդենտին գաղտնի լսել եք մի հատ բողոք չեղավ։ Հասկանում ես Հայկ ջան։ Չէ, դա հայտարարություններ իսկականից էդի հայտարարություններ գաղտնելուս այդ ձայնագրությունը։ Եթե ասում եմ, երևի պետքա վաճառել Արմեն ջան, պրոստը հեղափոխություն եղավ, մոտը չստացվավ։ Պետքա վաճառել, դա օգտագործել որպես իմունիտետ, էլի իրան ասել են Նայք Ժողովուրդ ջան, հետո էլի տեղադրեր, որ իր վրից աներ խոսակցությունը, որ ինքը չի վաճառել։ Իհարկե։ Իհարկե։ Պրոստը հեղափոխությունն եղավ, բախտը չբերեց, էլի էլ վաճառի, Ալիևն էլ 5 միլիարդ տեղը 2 միլիարդ տվեց terroristներին, բերեց ու ղարկեց մեր վրա։ Դե տես վստահ մի ասա։ Իմ մոտը ես պրոստ իմ կարծիքն ասա, տրամաբանում եմ, կարալնի կարա չու։ Դա ամեն ինչը։ Իրանք ամեն ինչը կարողանում են հասցնել, Հայկ ջան, դու քեզ տես։ Հասկանում ես։ Ամեն ջան, մեր հարցը նինքան կար, բայց մենք սենց գնացինք, ես հետո այս հերոստալիքների մասին կուզեի մի քանի բան հասկանայի, մեր հայաստանյան հերոստալիքներից, քանի որ դու նման ոլորտում աշխատելիս, ասած դեմը ոչ կարելի առնել, ինչ պետք է անեմ։ Որտեղ հանությունը մենակ այս հերոստալիքների ձեռը կրակն անում, ժողովրդի սթրեսի վրա, հոգեբանության վրա ազդում է, իսկականից ազդում է։ Իշխանությունը ոնց որ բացարձակ չհետաքրի, ասում դե լավ է, թող նայեն։ Հայ հոյ մանիպուլացիա, պարակտում, գիտեք ինչ, տպավորությունը ոնց ուզենան է ժողովրդի պարակտել։ Իրարից անջատեն ժողովրդը նորից կտրվի, հույսը կտրի, նորից ընտրի արտագաղթի ճանապարհ, նորից ամեն մեկն ասի չես իշխանությունից, բան դուրս չկա, ասես պարակտեն ու այս իշխանությունը հոշոտեն։ Լավ։ Լրացնում միջոցները կոնկրետ քարոզում են։ Գիտես հիմա բանի չդրան հասկանալի։ Ուրեմն տես, ես որ հերոստայեթերից զրկվեց, ասենք այն հերոստանկերությունը, որտեղ ես եմ աշխատել, բայց դա հարցի մի կողմն է։ Ասենք տես, ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ ասենք երկուսը իրականում պատկանում է Ռոբերտ Քոչերին, ու կարող է անոնով չէ, բայց բոլորը գիտեն, մենք բոլորս էլ գիտենք, որ երկուսը պատկանում է Ռոբերտ Քոչերանին։ Եվ պարզ խոսենք այդ մասին, թաքցնելու բան չկա։ Մենք բոլորս գիտենք, որ ԱՏՎ-ն պատկանում էր Միքայել Մինասյանին, ինչքան էլ Արթուր Ջանիբեկյանի անունը, իրանք ամեն հիմնականում միասին են բոլոր բիզնեսներում, եթե ես վստահ չեմ, որ նրանք վաճառել են, արել են, ես էլ դրանում վստահ չեմ։ Ես հիմա այս ամբողջ պատմության մեջ, որ հանրապետական սփռումը Ռոբերտ Քոչյանի ձեռից վերցրեցին եւ տվեցին Միքայել Մինասյանին։ Ամբողջ այս պատմությունը Այդպես Միքայել Մինասյանի արտոնությունները բավականին շատ է Հերուսաղեմում, բավական կարելի ասել սա իր ձեռն է։ Ավելի շատ է սա։ Ավելի շատ է սա։ ԱՏՎ-ն Միքայել Մինասյանի հերուստանկերությունն է իրականում, ով չգիտի։ Այսինքն Ռոբերտ Քոչարանից վերցրեցին հանրային սփռումը, նրանց զրկեցին բանից, հանրային մուլտիպլեքսից։ Փոխարեն դրեցին ԱՏՎ-ն եւ ռուսական են ալիքները, որոնք հայտարարություններ են պետական պայմաններում։ Հայաստանը միթե կարելի է այսքան ռուսական հերոստանի։ Ոչ, դա ընդհանրապես նոնսենս, աշխարհում չկա նման։ Ինչքան սերիալներ կա, կարելի է խելացի հաղորդումներ կա, բացարձակ չեն թարգմանում հայերեն, ռուսերեն։ Դա կոչվում է մշակութային եւ քաղաքական տերոր հայ ժողովրդի նկատմամբ։ Որովհետև հայ ժողովրդը պարտավոր չի լսել այդ խայտառակ վայնասունը, այդ հաղորդումները, որոնք Ռուսաստանի ալիքներով գնում են, այդ քաղաքական վայնասունները, որը ընդհանրապես կապ չունի որ հայ ժողովի, ոչ հայ ժողովրդի, ոչ Հայաստանի Հանրապետության պետական շահի հետ։ Աշխարհում նման բան գոյություն չունի։
Կաբելային ասում եմ Ամերիկայում 2-ը ցույց է տալիս, այդ ինչն է, հա Ամերիկայում 2-ը ցուցադրվում է, Ամերիկայում 2-ը ցուցադրվում է։ Հա, գիտեմ որ ցուցադրվում է, Ամերիկայում դա կապ չունի, կաբելայինով են ցուցադրում։ Հսկով ինչ ես կարծում, էլ կարան դեմն առնեմ, ոստի ես մեծ ակնկալիքներ ունեի, որ մի շարք հեռուստահալիքներ պետք է լիցենզիայի ձերկվեն, ու նույնիսկ ոգևնված նման գրառումներ էի անում։ Դա ես որպես այդ դաշտում, ես տեսնում եմ, որ դաշտի, ոնց որ Միքայել Մինասյանը տիրում էր այդ դաշտին, այնպես է շարունակում է տիրել։ Ավելին ասեմ, իմ ունեցած տեղեկություններով, անգամ TV5-ը, որը ըստ էության պատկանում է Ռոբերտ Քոչարյանին, վարձակալումը հաճախականությունը Միքայել Մինասյանից, այսինքն շարք ընկերությունը, իմ կարող է սխալվում եմ, ես չգիտեմ, բայց իմ ունեցած տեղեկություններով ես այդպես եմ լսել, շարք ընկերությունը, եթե չեմ սխալվում, որը հայտ էր ներկայացրել այդ TV5-ի համար մրցույթը շահել էր, հա, մայրաքաղաքային հաճախականության համար, ընկերությունը պատկանում է Միքայել, այսինքն Ռոբերտ Քոչարյանի հեռուստալիքը վարձում է տարածքը, հաճախականությունը, որ եթեր մտնի Միքայել Մինասյանի ընկերությունից։ Այսինքն տոտալ գովազդային դաշտը, ռեյտինգային դաշտը, սոցիոլոգիական հարցումների դաշտը, ամբողջությամբ ինչպես իրաց ձեռքն էս շարունակում մնալ իրաց ձեռքում, հասկանում ես։ Խոսքով դրա դեմը առնելը երևի պրծավարտ են, ու հիմա բոլորին լիցենզիաները երկարացրին, տվեցին, ասեն երեք ժողովրդին, ինչ ուզում եք խոսացեք։ Նույն ճիշտ է, ասում են սահմանափակումներ կա, որ վերահսկողություն ունենելու, բայց դե հիմա ազատ խոսք ասում են։ Հիմա ինձ հերավիրեն մի հատ հերոստալիկ, ինչ ուզեմ խոսամ։ Ինչ են անել, խոյդ հերոստալիկ չէ փակել, ու ասեն մեր հյուրը ազատ խոսքի իրավունք ունի, ինչ ուզես խոսած։ Այո, ինչպես է հերոստալիկը փակեն իմ ազատ խոսքի համար, չէ։ Այո, չէ, դե Հայկ ջան, հասկանում ես, սահմանափակելով չէ, եթե իշխանությունը գործ արի, Հայկ ջան, ես որ լիցենզիաները երկարացրեցին, ասացին սենց է վիճակը, դեմ են որևէ արեստական սահմանափակումներին, ընդհանրապես զանգվածային լրատվամիջոցներին ճնշելուն, մի բան իմացի, եթե իշխանությունը գործ արեց, իր պարտականությունները լավ կատարեց, ընդհանրապես կարիք չի լինի, հասարակությունը արդեն այնպեսի վերաբերմունք կձևավորի այդ ամեն ինչի նկատմամբ, որ դրա կարիքը չի լինի, իրանք իրաց կփակվեն։ Կարևոր նախապայմանը նա է, որ իշխանությունը գործանի։ Այդքան օրինակ մարզում գյուղերում, հիմա նայ, օրինակ մեզ նայում են, ես չգիտեմ, մեզի հիմա նայողները տարածում են, որը մեր վիդեոն, ես չգիտեմ ինչքան մարդ է մեզ դիտում, որ տեստեջի ցտալ ես նյուսերսնա մոտս 10 հատի վրա կախը մնացել, օրինակ չգիտեմ, էլի պետք է, օրինակ ես շատ եմ ուզում, ես ուզում եմ մի քիչ համառոտ անեմ, որ մարդիկ երկար չտևի, մարդիկ նայեն, որովհետև կարող է մարդիկ լինեն բացեն վիդեոն, նայեն 2 ժամ, ասեն, վայ դե 2 ժամ ոս նստենք նայենք, բան, բայց պետք է նայեն ու հասկանան, որ նույնիսկ Իրանստան հեռուստահալիքներից պետք է անջատել այդ հեռուստահալիքները։ Այո, չգիտեմ, ես օրինակ մեր տնից մի շարք հեռուստահալիքներ փորձել եմ ուդալից անել, ջնջել, հերացնել։ Այդ էլ է ժողովրդի ուժը, եթե միասնաբար, այո, անջատեն ընդհանրապես ռուսական ալիքները, ջնջեն։ Մենք եթե կազմակերպված ենք, Արմեն ջան, ես միշտ իմ գրառումներում Զաթոյի դեմ ասում, որ մենք պետք է ինչ անում ենք, համախմբված անենք։ Մենք եթե համախմբված անենք, միանշանակ մենք ամեն ինչ էլ կարող ենք անել։ Ոչ Քոչարյան կգա, ոչ Սերս կգա, ոչ Պուտին կգա, ոչ Ելցին կգա, ոչ էլ չգիտեմ ո՞վ։ Եթե մենք առաջարկում եմ այսօր աստիճանաբար, որպեսի բաներին է արդ կլինի, մենք մի կար ժամանակ հետո նորից կարող ենք կազմակերպել, որպեսզի մենք միապես Սյունիքես շորջը մենք խոսացինք, հիմնականում չխոսացինք նախագահի մասին, որ ֆինանսել է ու բան հետ կորել է, այդ էլ խոսենք, բայց շատ հարցեր կա, ուսացավ մնաց էլի, ու մի հատ էլ կարևոր։ Ես ուզում եմ այն հարցադրումները, որ մենք այսօր արեցինք, այն մտքերը, որ տվեցինք, մարդիկ կարողանան մարսել, որտեղ դժվար է, այո, ես առաջարկում անպայման մենք բան կանենք, ընթացքում մենք կփորձենք նման բան կազմակերպել, որպեսի կամաց կամաց նորինների հարցեր շատ էր ինձ բանանում, ես ուզում եմ հետել, բայց մի խոսքով սա հարցերը շատ կարևոր էր, հիմնականում ընկանք զրույցով, շատ կարևոր բաներ կար, դե ուրա, ուսանք երևի էլի կարենանք, եկուս մի 20 օրից մի հատ էլ կմիանանք։ Այո, կարող ենք անել, մարդիկ հատկապես մեր զրույցը թող
մենք կարծում եմ հուսով եմ մարդկանց շատ մտածելու ինք շատ հարցերով ընթացքում կփորձենք էլի կազմակերպել ժողովուրդը պետքա ինչ ասենք անջան ժողովրդին պետքա մենակ ասենք որ հանկարծ չպառակտվեն մանիպուլյացիաներին չտրվեն պառակտումներին չտրվեն հնարավորինս աջակցեն բայց նաև իշխանությունից պետքա պահանջել ժողովուրդ ջան եկեք մենակ չգորանք կեցը Նիկոլ Փաշինյանը Նիկոլ Փաշինյանը մենք պահելու ենք հիմա իրան տեղ չունենք տալու ինքը այսօր ինքն է մեր ղեկավարը Ու նույնիսկ ես ցավում եմ, որ անդիմությունը չի հարգում ժողովրդի մեծամասնությանը, հասկանում ես, ինքը ժողովրդի մեծամասնությանը, Արմեն ջան, անունը դրել է զոմբի, ինքը չի հարգում ժողովրդին։ Եթե ես նույնիսկ ուզենամ վատաբանեմ Նիկոլ Փաշինյանին, ժողովրդի մեծամասնության կհարգելով, գոնե լեզուս կգծեմ, սուս կմնամ։ Հասկանում ես, բայց իրանք չեն հարգում։ Իրանք անպատվում են, հայհոյում են, հասկանում ես, ամենավատ ձևերով հայհոյում են այս իշխանությանը։ İşkanutsun ne de? Araç uzun ne? Şey anım çünkü de. Mi bana uzun xantren bolorit. Yeter mi uzun men kasler hacı olsun. Araç inertin ekek sksenk. Mekas müsün çöme gal. Vos meka parta vos çi antuner ankam im kartik. Vos meka parta vos çi. Mekas pet ka hal. Martik tarbir tesaketler unen. Bayce damen çi kayle anel çi hay hoyelo. Çi virabolilo mi miyans. Այսինքն առաջին եկեք անցնենք քաղաքակիրթ բանավեճի երկրորդը այդ այս բաժանումը եկեք փորձենք գիտեք ինչ մտնոլորտը գիտեք երբ է երբ կարող է փոխվել երբ որ մենք ցույց տանք որ անկախ նրանից որ մեր կարծիքները տարբեր են մենք միմյանց հարգում ենք պետք է միմյանց հարգենք մենք շատ քիչ ենք մնացել մեր պետությունը վտանգի տակ է մենք իրար հայհոյելով, վիրավորելով, չհանդուրժելով, լավ տեղ չենք հասնի։ Հասկանում ես։ Բոլորը իրանց ոչ թե բոլոր այլ սխալ արտահայտեցի ներողություն խնդրում, այսինքն շատերը ինչ որ մի բան այդ վիրավորողների մասին է խոսքը, էլի։ Իրանց թվում է իրանք բարձրացած ճշմարտություն են։ Հասկանում ես, վերջին աստծուց մի քիչ են ներքև։ Եթե իրանք ասում են, որ այդպես է, չէ, ես էլ կարող եմ սխալվել, դու էլ կարող ես սխալվել, հայ ջան։ Բայց այդ ամեն հանդուրժելով իրար եւ հարգելով չի կարելի սա ամենազզվելի երևույթն է ամենազզվելի ամենակեղտոտ հայհոյանքներով ամենավերջին բառերով անհետ մեղադրանքներով պետքա մենք պետքա փորձենք իրոր միմյանց հարգել չեմ ասում սիրել բայց գոնե հարգել մենք պետքա գիտես որ նայեմ որ ասվա Վերջ ոսկ ամեն հայը մյուսի համար պետքա ոսկու գին ունենալ։ Ու փոխաբերական էլի հասկանում։ Եվ պրոստը նա Արմեն ջան, մարդը եթե օրինակ եթե իմ այդ բանավեճի մեջ մտնում է մի մարդ, ով ելեմ ասում, ունի բիզնես, Սերժի ժամանակ չի վճարի հարկ, Քոչարի ժամանակ չի վճարի հարկ, ինչ ուզել արել, հա, ես այդ մարդը չեմ բանավիճում, որովհետև պալիմբոմը ինքը մնալու է իր դիրքով, իր տեսակետի։ Ինքը Նիկոլին ասելու է որ վատն է այս այնը, բայց եթե մենք ծուրը նստենք դուզը խոսանք, այն որ ասում, Նիկոլին իրանց ոչ մեկի վնաս չի տվել։ Այն ոչ մի թալան ձեռը չի խլել, ոչ մի, չգիտեմ ինչեր ինչի արել։ Իրանց բիզնեսն են աշխատում, ամեն ինչ աշխատում են, միլիոններ ունեն։ Այսօր ես պետքա Նիկոլ Փաշինյանից դժգոհ եմ, որ իրանց գլուխը չի ջարդել, որ իրանց չի տարել լծերը շոտկեքի հետը, ես իրավունք ունեմ բողոքելու։ Բայց իրանք որ մեկ-մեկ բողոքում են, իմ կրշը փախնում է, զարմանում եմ ասել, իրանք ինչ ունեն բողոքելու։ Իրանք պետք է գնան օրը 24 ժամ եկեղեցի մոմ վառեն, որ Նիկոլ Փաշինյանը նման ղեկավար ունի։ Որ իրաց չի նեղացնում։ Ես առաջարկում եմ հասարակական ակտիվ խմբերին, ընդհանրապես մարդիկ, ովքեր լավ կրթություն ունեն, քաղաքագիտության ֆակուլտետ, դրսից Հայաստանում են, չգիտեմ, Լոնաջան, հայհոյողներին հիմնականում բլոկ արեք, հեռացրեք։ Մենք տեսեք, ուրեմն մի բան եկեք հասկանանք, մեր քաղաքական մեր քաղաքական դաշտը պետք է ամբողջությամբ սրբել, սրբել եւ ստեղծել լրիվ նորը։ Նու վատ իմաստով չեմ ասում, այսինքն մերժեն ընդհանրապես։ Մենք պետք է նոր մարդիկ, նոր մտածելակերպով, ընդհանրապես նոր։ Ես առաջարկում եմ, որ եւ այդ process-ը տարիներ է քաշելու, այնպես չի, որ այսօր որոշեցինք վաղը լինի։ Արմեն ջան, իշխանության մեջ լավ մարդիկ են, որ ասում եմ կա Փաշինյանի կողքը նաև նվիրյալ, ոչ թե իրան նվիրյալ, այո, հայության իրոք մեզ ժողովրդից նվիրյալ մարդիկ, այ իրանք էլ են այդ նույն տրամաբանության, որ հիմա բաներ կա, որ ասում ենք թավ շավայխի չէ սրա գլուխը ջարդում, քիչ է սրա գլուխը ջարդում, օրինակ ինձ իրանք հիմնավորում են, որ ես ամեն ինչը ժամանակի հետ կմարի, ու էսի տալիս է մեծ արտոնություն մեր հետագա սերունդներին։
Ուրոք, այս ժամանակի ընթացքում են երկրները նեղը մարդու միս են կերը, բայց այսօր դարել են ցիվիլ երկրներ։ Այսօր այսօր մեր մոտ էլ մարդիկ կհայ հոյ են, այս կան են, ենք անեն, բայց ժամանակի հետ կմարի, կմարի, կգա մի սերունդ, մեր հաջորդ սերունդների համար այս իշխանության մեջ կա լիքը լավ գործողություն, ժողովուրդ ջան, որ մեր հաջորդ սերունդների համար այս մեծ դրական գործողություն առնում։ Այո, մի անգամից ամեն ինչ չի լինում իհարկե, հատկապես երբ որ 30 տարի սխալ ես անում, մի օրվա մեջ չես կարա շտկես, բայց ամեն դեպքում էլի եմ ասում, մենք պետքա, ուրեմն հայ ժողովուրդը պետքա ինքը հետամուտ լինի իր շահի պաշտպանման, ազգային եւ պետական շահի պաշտպանությանը։ Ժողովուրդը ամեն ինչ էլ կարա։ Մենք պետքա, ես առաջարկում եմ, որպեսզի Հայաստանում սկսեն խոսել երիտասարդ կիրթ քաղաքական գործիչները, ազգանվեր։ Հայաստանին պետք են քաղաքական գործիչներ, ովքեր պատրաստ են իրենց կյանքը զոհաբերել անուն երկրին։ Շատ կարևոր է, այսինքն մարդիկ, ովքեր կարող են ռիսկի դեմ, նրանք վտանգելով իրենց կյանքը հանուն հայրենիքի ինչ-որ մի բան անել, դա շատ կարևոր է։ Այսօր չկա այդպիսի քաղաքական գործիչ։ Իրոք չէ։ Այսօր փոստանումի է, այսօր կարելի ասել մի քիչ ակտիվ բոլորիս, անվտանգությունն էլ ապահովված չի։ Այո։ Ես դրա մասին նույնն ասեմ, եթե մի քիչ էլ մեր իշխանությունը նման ոչոր ժամանակի, ես կներես ասեմ, ես իրենց ասել եմ, մեր ճանապարհները կարող ցանկացած պահի իրարից բաժանվեն։ Որտեղ ես իմ անվտանգության հարցն ա, մյուսինը, մյուսինը, երբ որ դու տենում ես, դու ակտիվորեն աջակցում ես, ուզում ես քո երկրում մի բան փոխվի, բայց նայում ես իշխանությունը, ասում ես, լավ, հեսա մի քիչ էլ անցնի, всё կմարի, կգնա, ոչ մեկին չնեղացնենք այդ ու մենքով։ Եվ եկե մի բան ասեմ, մարդկանց առաջարկում եմ մտածել։ Ան այն անվտա 30 տարի ընտրեցինք մի անվտանգային միջավայր։ 30 տարի ինչ ասում ենք, հա, բայց կպաշտպանի իվալը։ Հիմա 30 տարի հետո պարզվեց, որ այդ անվտանգային միջավայրը իրականում ընդհանրապես անվտանգային չէր։ Ահա, ենք ընտրել։ Հիմա ես առաջարկում եմ մարդիկ թող մտածեն, եթե անգամ Ադրբեջանի հետ կամ այսպես Թուրքիայի ոչ ուղղակի մասնակցությամբ պայմաններ, ես էլ օգնեցի, ես չմենակ Արմենը օգնեց, բոլորը դա երևի օգնեցի։ Ես գրում եմ, որ մենը հոգնեց ինձ են ասում, բայց ես էլ ես գիտեմ, հա, Հայկ ջան, դու էլ ես հոգնեց։ Խնդիրները բազմաթիվ են Հայաստանում, շատ-շատ են, պետքա լուծումներ, լուծումներն ասում ենք, պետքա տոտալ կադրային քաղաքականություն, փոփոխություն։ Իրանք էլ են բաժանում։ Ժողովրդի միասնականություն։ Այո, շատ երկար խոսացին, երևի ոչինչ, հետո արդի դեպքում նորից բան կանենք։ Կարի մեր ժողովրդին մաղթենք Հայաստանում բարի գիշեր։ Հայկ ջան։ Օկեյ։ Ժողովուրդ ջան, բարի գիշեր։ Արմեն ջան, քեզ էլ շատ հաճելի էր, ընդը վերջում կտա սահմանի, դեռ ասեմ։ Հայկ ջան, հա, մեր մարդիկ են այրև մարդը սրընթաց սկսում են պակասել, հոգնում են։ Այրև մարդը երկար տևեց, հոգնացնենք, որ ամենն է ուշացանք է ժամը 10-ը։ Շնորհակալություն բոլորիդ, որ համբերատար հետևեց։ Շնորհակալ ենք։ Շնորհակալություն, որ քարտիկներ եք գրում, կոմենտներ եք գրում, բոլորից էլ շնորհակալ ենք։ Մի խոսքով ապրեք, որ կակ։ Մենք նոր Ռուսաստան ախպերս։ Մենք ուժեղ ձեզանով, մենք անում ենք ձեզ համար, առանց ձեզ մենք ընդհանրապես ոչ մեկին, մեր խոսքը ոչ մեկին պետք չի։ Շնորհակալություն, որ դուք կաք մեր հետևորդներին եւ մաղթենք բարի գիշեր, Հայկ ջան։ Քեզ էլ շնորհակալություն, որ նա։ Ուրիշ հետևորդներն էլ կչանան, այտոր ու դալից կանեմ Facebook-ս ու վсё, ուրեմն ես ճիշտ ու վրա չեմ, քանի որ հետևում եք իմ խոսքերին, իմ գրառումներին համակարծիք եք, ուրեմն ես զարայժում չեմ սխալվում։ Շատ շնորհակալ եմ բոլորից։ Արմեն ջան, քեզ էլ եմ շնորհակալ։ Ժողովուրդ ջան, եթե ուշ եք միացել, ուշ եք դիտել, կարող եք հետո սկզբից նորից դիտել։ Արմենի կամ YouTube-յան էջում այդ սկզբի հատվածը կդզի տեղադրի Արմեն Չիբուկյան YouTube-յան իր էջում, կարող եք նայեք, դել կլինի։ Շնորհակալ ենք բոլորիցդ։ Թեմաները շատ էին, հուսանք էլի նման ելույթ կունենանք, արդեն ձևը գիտենք։ Հա, միանալ։ Դա արդեն ավելի հեշտ կանենք։ Okay. Չէ, Արմեն ջան, դու կոմոդից պետքա ոնց որ բան անես, անջատես։ Ուրեմն դու ես մնացել։ Հա, շատ լավ, հեսա ես կանջատեմ։